Xarmos harachin Yeraneli ayn martə vor anbarishtneri khorti mets che genum yev megavorneri tsanapari mets che kangnum yev tsagranogneri atshori vorachə nstum ayl narakam khə tiroch orenki metsə yev tserek u gisher narə orenki vura e mtatsum yev nadjrerri genatskuma tankvats tsarreri pesə vor ir ptuġə talisə iran zamanakin yev narə terəvə che tapvum Եվ ամեն ինչ որ անում է, հաջողվում է նրան։ Այսպես չեն ամbarիշները, այլ ինչպես դարմանի մղեղ, որքան ինծրի վետալիս։ Սրա համար ամbarիշները չեն կանգնի դատաստանի մեջ, եւ ոչ մեղավորները արթարների ժողովի մեջ, որովհետեւ տերը ճանաչում է արթարների ճանապարը, բայց ամbarիշների ճանապարը կկործչի։ Սագմոս երկրորդ։ Ինչու համար են խրովություն անում հեթանոսները եւ ազգերը ունայն մտածում։ Երկրի թակաւորները վեր են կենում եւ իշխաններն իրար հետ խորուրդ են անում ጢրոջտե եւ նրաոցալիդեն, թե կոտրենք նրանց կապանքները եւ դեն գցենք նրանց ճովանները մեզանից։ Երկընքումը բնակող ծիծաղում է։ Տերը ծաղրում է նրանց։ Այն ժամանակ նա կխոսի նրանց հետ իրան բարկությունովը եւ իրան սրտմտությունով ակա շփոթեցնեն նրանց։ Ես ոծեցի իմ Թագավորին իմ Սուրբ Սիոն սարի վրա։ Կը պատմեմ հրամանը։ Տերն ասեց ինձ. «Դու ինքդն ես։ Ես այսօր ծնեցի քեզ։ Խնդրիր ինձանից, եւ ես հեթանոցները քեզ շարանցություն կտամ, եւ երկրի ծայրերը քեզ տածվածք։ Երկաթի գավազանով կջարթես նրանց, եւ բրուտի ամանի պես կփշրես նրանց։» Եւ հիմա ո՞վ Թագավորներ խոհեմացեք Եվ հքրատվեցեք ով երկրի դատավորներ։ Վախով ծարաեցեք Տիրոջը եւ դողալով ցնցացեք։ Որդին համբուրեցեք, որ, որ չբարկանա, եւ դուք չկորչիկ ճանապարումը, որովհետեւ նրա բարկությունը շուտով կվարվի։ Երանի այն ամենին, որ նրան են հուսացած։ Սագմոս 3։ Օվտեր, որքան շատ աչան իմ ճշնամիները։ Շատերը վեր են կենում ինձ վրա։ Շատերը ասում են իմ անձի համար, թե սրա համար բրկություն չկա, Աստոմոթ։ Բայց դու տեր, իմ ասբանես, իմ փարկը եւ իմ գլուխը բարձացնողը։ Իմ ձայնով նաղաղակում եմ դեպի Տերը եւ նա պատասխանում է ինձ իր անձ Սուրբ Սարիցը։ Ես պարկեցի եւ քնեցի եւ զարթեցի, որովհետեւ Տերը պահպանում է ինձ։ Ես չեմ վախի՝ յուրա որժ ժողովրդից, որ 4 կողմովս պատել են։ Վեր կաց տեր, փրկիր ինձ, ո՜վ իմ Աստված, որովհետև դու իմ ամեն աշնամների թուշին խփում ես եւ ամբարիշների ատամները փշում ես։ Տիրոջն է փրկությունը, քո ժողովրդի վրա լինի քո օրդնությունը։ Սաղմոս 4։ Երբոր կանչեմ, լսիր ինձ, ո՜վ իմ արդարության Աստված։ Դու որդնեգության մեջ ազատեցիր ինձ, ողորմիր ինձ ու լսիր իմ աղոտքը։ Ով մարդ կանծվորթիկ։ Մինչև եր պիտի ին փարկը ամոթ դառնա, եւ ուն այն բան պիտի սիրեք, եւ ստուցուն պիտի խնտրեք։ Բայց ճանաչեցեք, որ Տերն ընտրել է իր ծուրփին։ Տերը լսում է, երբ որ կնչում ན་րա։ Ձողացեք եւ մի մեղանչեք։ Խոսեցեք ձեր սրտերի հետ ձեր անկողիններումը եւ լուրկացեք։ Արթարության զոհեր ընծայեք եւ ጢրոճը հուսացեք։ Շատերն ասում են, թե բարին ով ցույց կտա մեզ։ Բարծացում ես վրա քո երեցի լույսը, Տեր։ Դու ուրախություն տվիր իմ սրտին, նրանց ծորենի եւ գինիի շատանալու ժամանակից նավելի։ Ես խաղությունով կպարգիմ եւ կքնեմ, որովհետեւ դու ես միայն ով տեր, ինձ ապահովությամբ բնակեցնում։ Սաղմոս 5-րդ։ Տեր, ականչ դիր իմ խոսքերին։ Եվ միտքը տարի մաղաղակը Միտքը դիրի մաղաղակի ձայնին ով իմ ཐակա voirs եւ իմ աստված որովհետեւ դեպի քեզ եմ աղաչում Տեր առավոտանց լսիր իմ ձայնը առավոտանց պատրաստ կլինեմ քեզ համար ու կսпасեմ որովհետեւ դու անորենության հաճություն տվող աստված ես չարը չի բնակվի քեզ մոտ ամբարտավանները չեն կնա քո աչքի առաջին դու ատում ես բոլոր անորենություն գործողներին Դու կործնես սուր խոսողներին։ Տերն արյունն հփող եւ նենգավոր մարտից զզվում է։ Բայց ես քո շատ ողորմությունով եկ մտնեմ քո տունը։ Եւ դեպի քո Սուրբ տաճարը երկրպագություն կանեմ քո երկյուղովը։ Տեր, առաջնորդիր ինձ քո արդարության ովն իմ ճշտամիների patjարով։ Շիտակարակ քո ճանապարհին իմ առաջին։ Որովհետեւ նրանց բերանո մա ճշմարտություն չկա։ Նրանց ներսը չարությունով լիքն է։ Նրանց կոկորտը բաց գերեզման է եւ իրանց լեզվովն ենցում են անում Դատիր նրանց ով աստված Թող ոայր ընկնեն իրանց խորուրդներովը իրանց շատ ամբարշտությունների համար դեն գցիր նրանց որովհետեւ խրովություն են անում քեզ դեն Բայց թող ուրախլինեն բոլոր քեզ հուսացողները թող հավիցյան ծնցան որովհետեւ դու պահպանում ես նրանց թող քեզանով զվարճանան քո անունով սիրողները որովհետև դու օրտնում ես արթարինով Տեր դու հաճությունով պատում ես նրան ինչպես վահանով Սաղմոս 6-րդ Օֆ Տեր մի հանդիման իր ինձ քո բարկությունովը եւ մի խրատիր ինձ քո սրտմտությունովը ողորմիր ինձ Տեր որովհետեւ տկար եմ ես բժշկիր ինձ Տեր որովհետեւ ինձ ոսկերքս սարսափում են եւ իմ անձը շատ սարսափած է Եվ դու ով դեր, ոչ ոք երբ։ Դարձիր դեր ֆրկիր իմ անձը։ Ապրեցրու ինձ քո ողորմության համար, որովհետև մահի մեջ քեսի շել չկա։ Գերեզմանում ով կփառավորի քեզ։ Ես վաստակած եմ իմ հրաչանքներովը։ Բոլոր 기շերը լըվանում են իմ անկողինը, եւ արտասուկներովս թրճում եմ իմ, իմ մահիճը։ Տրդմությունից մաշվեցավ իմ աճկը։ Հանացավ իմ նեղացնողների պատճառովը։ Հերցեք ինձանից ով բոլոր անորենություն գործողներ, որովհետև Տերն իմ լացի ձայնը լսել է։ Տերը լսեց իմ աղաչանքը։ Տերն ընդունում է իմ աղոտքը։ Թող աղամաչեն ու շատ զարհուրին իմ ամեն թշնամիները։ Հետ դառնան եւ աղամաչեն շուտով։ Սաղմոս 7-րդ։ Օվ Տեր իմ Աստված, ես քեզ վրա եմ դրել իմ հույսը։ Փրկիր ինձ իմ ամեն հալածողներիցը եւ ազատիր ինձ, որ իմ անձը արյուցիպես չհապշտակե եւ պատառ է եւ ազատող չլինի։ Օվ Տեր իմ Աստված, եթե այս բանը արել եմ, եթե անիրավություն կա իմ зерքերումը, եթե չար եմ հատուցրել ինձ հետ խաղախլինողին եւ կողոպտել եմ ինձ զուրտ տեղը նեղացնողին, ապա թող թշնամին հալածե իմ անձը եւ հասնեն նրա Եվ նա իմ կյանքը կողտակետնի վրա։ Եվ իմ ֆարքը հողի մեջ բնակեցնե։ Վեր կաց ով ծեր խոբարկությունովը։ Բարձացիր իմ նեղացնողների կատաղության համար։ Եվ արթնացիր ինձ համար դու, որ իրավունք patվիրեցիր։ Եվ ազգերի ժողովքը թող շորջապատե քես։ Եվ նրանց վրա դարձիր դեպի բարձր տեղերը։ Տերը դատաստան է անում ազգերի վրա։ Դատիր ինձ տեր, իմ արդարությամբ էս։ Եվ իմ անմեղությամբ, որ ինձ անում կա։ Թող վերջանա ամբարիշների ճարությունը եւ հաստատիր արդարին, որովհետեւ դու սրտեր ու երիկամունքներ քննող ես, ո՛վ արդար աստված։ Իմ ասբարն աստված ես, որ քրկում ես սրտով ուղիղներին։ Աստված արդար դատավոր է, եւ աստված ամեն օր բարقانում է ամբարիշտի վրա։ Եթե իդ չդառնա, նա իր սուրը կսրէ։ Իջ աղերը լարել եւ պատրաստել է։ եւ մահի գործիքները պատրաստել նրա համար։ եւ իշն ները բորբոք ված արավ։ Ահանա անորենության երկունք եկաշում։ հղացած է չարությունով եւ ծնում է խափեություն։ խորփորեց ու խորացրեց, բայց ինքնն ակավ այն խորի մեջ, որ շինեց։ Նրա չարությունը կդառնա նրա գլխի վրա։ եւ նրա անիրավությունը վայր կգա իր գագաթի վրա։ Ես կգոհանամ Տերիցը իր արթարության համար եւ ساق մոսկասեմ բարձրալ տիրոջանունին։ ساق մոս ութերօթթ ովտեր մեծ Տերը ի՞նչ հրաշալի է քո անունը բոլոր երկրի վրա, որ քո փառավորությունը բարձրացնում է երկնքից վեր։ Երեխաների եւ կատնակերների բերանից զորություն պատրաստեցիր քո Տշնամիների պաչարովը, որ լրացնես Տշնամինին եւ վրեժխնդրություն անողին։ Երբ որ տեսնում եմ քո երկինքը, քո մատների գործը, լուսինն ու աստղերը, որ դու հաստատեցիր։ Ինչ է մարթե, որ դու հիշում ես նրան։ Եվ մարթի worth-ին, որ դու խնամք էի տանում նրա համար։ Եվ մի քիչ ցածածրից նրան հրեշտակներից է, բայց փառքով ու պատվով պսակեցիր նրան։ Դու իշխան կարկեցիր նրան քո зерքի գործքերի վրա։ Ամեն բան նրա ոգքի տակ դրիր։ Ամեն ոչխարներն ու yezները եւ վայրի գազաններն ել Երկնքի թրջունները ու ծովի ձկները։ Եվ ինչ որ ման է գալիս ծովի ճանապարներում, ով տեր, մեծ տերը։ Ինչ հրաշալի է կանոնը բոլոր երկրի վրա։ Սաղմոսիներort։ Ես կգոհանամ քեզանից Տեր, իմ բոլոր սրտովը։ կպատմեմ քո ամեն հրաշքները։ Ուրախ կլինիմ ու կծնծամ քեզանով։ Սաղմոսս կասեմ քանոնին ով բարձրալ։ Իմ ճշտամինները ի դեռնալիս կործանվում եւ քո երեսիցը կորչում են։ Որովհետեւ դու արիր իմ դատաստանը եւ իրավունքը։ Դու աթորի վրա նստեցիր, ո՞վ արثار դատավոր։ Դու սաստեցիր հեթանոցներին եւ կործրիր ամբարեշտին։ Նրանց անունը ջնջեցիր հավիտյանս հավիտենից։ Ճշտամինները վերջացան բոլորովին, հավիտենական ավերակներ դարձան։ Եվ դու նրանց խաղակները քանդեցիր։ Նրանց հաշտակը նրանց հետ կորավ։ Բայց տերը հավիտյան կա։ Նա իրա թուրը պատրաստեց դատաստանի համար եւ նա աշխարհ քսարթարությունով կդատե եւ ազգերին ուղությունով իրավունք կանե։ Եվ տերը ապավեն է աղքատին, ապավեն նեղության ժամանակներու։ Եվ քես կհուսանք անունը ճանաչողները, որովհետեւ դու ճես ձգում քես ընտրողներին տեր։ Սաղմոս ասացեք Տիրոջը։ Որ բնակվում ես Սիոնումը։ Պատմեցեք նրա գործ քերե ժողովուրդների մեջ, որովհետև արիան վրեժխնդիրը հիշեց նրանց։ Նա չմոռացավ նեղվածների աղաղակը։ Ողորմիր ինձ Տեր, եւ տեսիմ նեղությունը, որ իմ ատողներիցն է։ Դու, որ մահի դռներից է բարձացնում ես ինձ, որ քո ամենօրնությունները պատմում ես Սիոնի աղջկան դռներում, եւ քո փրկությունովը ցնցա։ Հայտանոցները կուլ գնացին այն հորի մեջ, որ շինեցին, եւ նրանց ոտները փաթաթվեցան այն ворմի մեջ, որ թակցրին։ Տերը հայտնի եղավ, նա դատաստան արավ։ Անբարիշն իր ձերքի գործքերումը բռնուvec հավ։ Անբարիշները դժողքի մեջ পিডի յետ դառնան, եւ ամեն ազգերը, որ մորանում են աստուն, որովհետեւ աղքատնի սпарճի մොරածվի, եւ խեղճի հույսը հավիտյան չի կորչի։ Վեր կած տեր որ մարդը չezորանա թող խեթանոցները դատ្វին քո առաջին տեր ահու վախտ իր նրանց վրա թող խեթանոցներն իմանան որ մարդիկ են սաղմոս 10-րդ ով դեր ինչու ես հերուկենում եւ թագցնում քես նեղության ժամանակներումը ամբարեշտի ամբարտավանությունը վայրվում է աղքատը թող բռնվին այն չարխորուրտներովը որ հնարեցին Մորոֆետը ֆանբարիշը պատرسնում է իր սրտի ցանկությունովը եւ ագահնանիցում եւ անարգում է ጢրոջը Անբարիշն իր երեսի ամբարտավանությունովն ասում է Երբեք չի խնդրում աստված չկա Նրա բոլոր խորհուրդները սա է Նրա ճանապարները խիստ են ամեն ժամանակ Քո դատաստանները բարձր են նրա երեսիցը Նա իր ամեն աշտամիների վրա փկվում է Նա ասում է իր սրտում Ես ազգից ազք չեմ շարժվի։ Չարբան չի գա ինձ վրա։ Նրա բերանը լիքն է անեց խով, նենգությունով եւ խափեությունով։ Նրա լեզվիտակին ցավ եւ անորենություն կա։ Նա յուղերի դարանն է մտնում։ Ծածուկ տեղը սփանում է անմեղին։ Նրա աչքերը ծածուկ նայում են խեղճի վրա։ Թակուն տեղը դարանամուտ է լինում, ինչպես առյուծ իր որջին մեջ։ Դարանը մտնում որ աղքատին հապշտակե։ Եվ հապշտակում է աղքատին նրան իր որոգայթին մեջ գցելով։ Եվ քուչ է գալիս պարկում։ Եվ խեղճերը ընկնում են նրա ջանկերի տակ։ Նա իր սրտումն ասում է. Աստված մոռացավ, իր երեսը թաքցրեց։ Նա չի տեսնի սпар։ Верկած տեր, ո՛վ Աստված։ Բարձրացու քո зерքը։ Մի մռանար դեղալներին։ Անբարիշն ինչու հայհոյե Աստցուն։ Եվ ես արդումն ասե թե դու չես խնդրում։ Դու տեսնում ես, որովհետև դու մտիկ էս անում այն ցավին ու նեղությանը, որ քո зерկովը հատուցանես։ Աղքատն իրան քեզ է հանձնում։ Դու ես որ փոխնականը։ Կոտրիջ ամբարեշտի եւ չարի բազուկը, որ նրա ճարությունը խնդրես եւ ել չգտնես։ Տերն է թակavor հավիցյանս հավիտենից։ Հետանոցները կորչել են նրա երկրիցը։ Դու լսում ես ահկատների ցանկությունը։ Տեր, հաստատիր նրանց իրտը եւ ականջ դիր, որ դատաստանան է զոր փին եւ խղջին, որ երկրից եղող մարդը այլևս չհալածէ։ Սառմոս 11-րդ։ Տիրոջը հուսացա, այլ ինչպես եկացումի իմանձին, թե փախիջ ձեր սարերը ինչպես թրչուն, որովհետեւ ահա ամբարիշներն աղեղ են լարում։ Եվ դրանց ներերը պատրաստում են ճվանի վրա, որ խավարումը գցեն նրանց, որ ուղիղ են սրտով։ Թե որ հիմունքը քանդվին, արդարն ի՞նչ անէ։ Տենիշ սուրբ դաճարումն է, տիրոջա թորը երկնքումն է։ Նրա աճկերը տեսնում են, նրա արտեվանունքները քննում են մարդկանց 4-րդին։ Տերը քննում է արդարին, բայց անբարեշտին եւ անիրավություն սիրողին ատում է նրա անձը ն ամբարիշների վրա вороգայտներ, կրագ եւ ծծում կտեղա եւ նրանց բաշակի բաշինա airox մրջի կլինի որովհետեւ տերն արثار է եւ արթարություն է սիրում ուղիղները կտեսնեն նրա երեսը սառմոստ 12-րդ ֆրկիր տեր որովհետեւ սուրբերը pakasվեցին որովհետեւ հավատացյալները քիչացան մարդկանց 4-րդների միջից Ամեն մարծուրբան է խոսում իր ընկերի հետ։ Նենգավոր շրթունքերով եւ կեղտ սրտով են խոսում։ Տերը կկտրէ ամեն նենգավոր շրթունքները եւ մեծ բաներ խոսօխเลզոն, որ ասում են, թե մեր լեզուները զորավոր են։ Մեր շրթունքները մեզ հետ են։ Ո՞վ է Տեր մեզ համար։ Խեղճերի նեղության եւ աղքատների հառաչելու համար հենց հիմա վեր կգենան, ասում է Տերը։ Փրկության մեճը կդնեմ նրան, որ փափագում է նրան։ Տիրոջ խոսքերը մաքուր խոսքեր են ինչպես արծած որ բովի մեջ երկրի վրա սրփված եւ 7 անգամ པարզված է դու տեր կը պահես նրանց եւ կապրես ես նրանց այս ազգիցը ինչեւ հավիտյան ամբարիչներն ամեն կողմով ման են գալիս երբ որ ամպիտանները բարձրանում են մարդկանց 4-րդների մեջ սառմոս 13-երորդ ով տեր Մինչև երբ կմոռնաս ինձ իսպար։ Մինչև երբ կթագծնաս քո երასն ինձանից։ Մինչև երբ պիտի հոգսանեմ իմ անձումը, եւ տրտմություն ուննամ օրերով իմ սրտումը։ Մինչև երբ պիտի ին վրա բարձրանայ իմ ցշնամին։ Նայիր պատասխան ծոր ինձով տեր իմ աստված։ Լուսավորիր իմ աչքերը, որ մահի մեջ չնընջը։ Որ իմ ցշտամին չասէ, թե ես հախտեցի նրան, եւ իմ նեղացնողները չծնցան որտեղից է շարժվեցա։ Բայց ես քո ողորմությանն եմ հուսացած։ Թող իմ սիրտը ցնցակող ողբերգությունովը։ Թող ես տիրոջ ներքեմ, որ բարի արավինց։ Սաղմոս 14-րդ։ Անզգամն ասեց իր սրտում, թե Աստված չկա։ Նրանք ապականվեցան եւ գարշելի եղան իր անձգործքերովը։ Ոչով չկա, որ բարի գործէ։ Տերը երկընքիցը մտիկ է անօմարտ կանծ որթիների վրա, որտեսն է, թե կլինի արդյոք մեկ իմաստուն, որ Աստծուն խնդրէ։ Ամենքը խոտորվեցան եւ միասին ամպիտանացան։ Բարի գործող չկա, մեկն էլ չկա։ Միթը չեն իմանում ամեն անօրենություն գործողները, որ ինք ժողովուրդն ուտում են ինչպես որ հացը կուտեն։ Եվ ծիրոճը չեն կանչու։ Այնտեղ վախենում են վախով, որովհետեւ Տերը արդարների ցեղի մեջ է։ Խղճի խորութը ամոթ է կանում, որ Տերը նրա հույսն է։ Օհ, թեսյոնից գար Իսրայելի փրկությունը։ Երբոր Տերն իշխանություն գերությունը դարձնա Հակոբը կցնծա, եւ Իսրայելն ուրախ կլինի։ Սաղմոս 15-րդ։ Տեր, ով կգենակողորանում ա, եւ ով կտնակվի քո սուրբ սարում։ Ուղիղ գնացող է եւ արթարություն գործող է եւ իշրտումը ճշմարտություն խոսող է։ Նա ոչ լեզվովը չի բանվասում եւ իր ընկերին չի ճար չի անում եւ իր դրացի վրա նախատինք չի գցում, որ նրա աչքերի առաջին անարգված է ճարագործը, բայց телейից վախեցողներին պատի վե դալիս, որ ընկերին երթում է անում եւ չի փփոխում, որ իր արծաթը վարծով չի տալիս եւ անմեղի դեմ կաշառք չի առնում։ Ո՞վ որ այսան է, չի շarjվի տեղիցը հավիդյան։ Ծառմոց 16-րդ։ Պահիր ինձ ո՛վ Աստված, որովհետև քեզ եմ հուսացած։ Ասացի տիրոջը, թե դու ես իմ Տերը։ Բարիք չունեմ քեզանից ճոկ։ Սուրբերին, որ երկրում են, եւ փառավորներին, նրանց վրա է իմ բոլոր հաճությունը։ Կշատանան նրան ցավերը, որ օտարածույթ եթե վիճեն վազո։ Ես չեմ մատուցանել նրանց ընцаները, որ արյունից են։ Եվ նրանց անունները իմ շրթունքների վրա չեմ առնի։ Տերն է իմ ժառանգության եւ իմ բաժակի բաժինը։ Դու հաստատ պահում ես իմ ժառանգությունը։ Ինձ վիճակն կնավ ցանկալի տեղ բանկը, եւ այդ ժառանգությունը հաճոյ է ինձ։ Ես կորտնեմ տիրոջը, որ ինձ հրատ է տալիս։ Եվ 기շերն էլ իմ երիկամունքերը հորդորում են ինձ։ Ես ծիրոջ դերիմ առաջին ամեն ժամանակ, որովհետև նա իմ աչկողն է, ես չեմ սասանվի։ Սա համար իմ սիրտն ուրախ է, եւ իմ փարքը ցնծում է, եւ մարմինս էլ հուսով կտնակվի, որովհետև իմ անձը չես թողի գերեզմանումը։ Եվ քո սրբին ապականություն տեսնել չես տա։ Դու ինձ ճանաչեցնում ես կյանքի ճանապարհը։ Քո երեսի առաջին ուրախությունների լիություն կա, եւ քո կո աչկողը քաղցություններ Ավիտյան Ցառմոս 17-րդ Ովտեր լցիր արթարության մտիկտ ուրագագիս եւ ականջ դրիմաղոթքին որ սուր շրթունքներից չէ Թոխքոյ երեսիցը դուրս կա Իմդատաստանը Թոխքո աչկերը նային ուղության վրա դու փորձեցիր իմ սիրտը եւ դիշերումը քննեցիր դու գրակով հալեցիր ինձ եւ անիրավություն չգտար ինձ անում Ես միտքս ցերել եմ, որ ին վերանը պատվիրանազան չլինի։ Մարդկանց գործերի նկատմամբ քո շրթած խոսքիպես զուշ եմ կենում բռնավոր ժանապարներիցը։ Հաստատ իր իմ գնացքը քո ժանապարոմա, որ ոդքերես չգլորվին։ Ես կանչում եմ քեզ, որ դու լսես ինձ, ով աստված։ Ականջդ ինձ մոտ դարցու։ Լսիր իմ խոսքերը։ Փարավոր արա քո ողորմությունը, ով դու։ Որքոսացողներին բրկում ես նրանցից, որ քո աճ ձեռին հակառակ են գնում։ Բահիր ինձ ինչպես աչքի բիբ։ Եվ քո թվերի շուքի տակ ծածկir ինձ։ Այն ամբարիշներիցը, որ քանդում են ինձ, իմ անձի թշնամիներիցը, որ 4 կոգմովս բաշարում են ինձ։ Նրանք փակում են իրਾਂս паратսիրտը, եւ իրਾਂս բերանովը ամբարտավանություն են խոսում։ Հիմա մեր գնացքի 4 կոգմովը պատում են մեզ։ Դևիդանց աչքերը դրած են, որ մեզ գետնի վրա գցեն։ Նրանք նման են առյուծի, որ ցանկանում է գիշատել, եւ առյուծի ձակին, որ ծածուկ տեղերում է նստած է։ Վեր կաց տեր, առ նրան առաջը։ Նրան գետնի վրա գցիր, եւ իմ անձը ապրեցու անբարիշների ձեռքից, Քո зерքով նովտեր, ապրեցու մարդկանցիցը, այս աշխարհի մարդկանցիցը որ նրանց բաժինը այս կյանքումն է։ Եվ լծում ես նրանց փորը քո գանձերովը, որ նրանց worth-իներն էլ կշտացած են։ Եվ մնացածը թողում են իրանց երեխաներին։ Բայց ես արթարությունով կտեսնեմ քո երեսը, և երբ որ արթնանամ, կկշտանամ քո նմանությունովը։ Սառմոս 18-րդ։ Սրտան սիրում եմ քեզ, ով Տեր, իմ զորությունը։ Տեր, Իմ វិញ եւ իմ բերդ եւ իմ ազատիջ իմ աստված իմ ամրություն որին ես հուսացած եմ ով իմ ասبار եւ իմ ཕրկության եղջուր նայն բարձրաշտարակն եսօրնial տիրոջը կանչեցի եւ իմ թշնամիներիցը կփրկվի մահի լարերը շորժապատեցին ինձ եւ կորեստյան վտակները վախեցրին ինձ գերեզմանի ծավերը պատեցին ինձ մահի вороգայտները հասան ինձ վրա Ես իմ նեղությունը մկանչեցի դեպի Տերը եւ դեպի իմ աստված նաղակեցի։ Նա լսեց իմ ձայնը իստաճալիցը եւ իմ աղաղակը նրա առաջը հասավ նրա ականջերին։ Այն ժամանակ երկիրը դողաց ու շարժվեցավ եւ սարերի հիմունքները սարսափեցան եւ դողացին, որովհետեւ նա բարկացավ։ Ցուխ դուրս եկավ նրա քթիցը եւ փչացնող կրակ նրա بەرանիցը։ Գայտակներ փայլատակեցին նրանից։ Նախ խոնարեցրեց երկինքը եւ վայր եկավ եւ մարախուխ կար դրա ոտների տակ։ Նահեցավ Քերոբեի վրա եւ թռավ եւ սլացավ քամիի թևերի վրա։ Նախoverline ծածկույթը դրա վիր վրա։ Խորան იღան նրան 4 կողմովը խավարային ջուրերը եւ երկնքի ամպերը։ Ներ առաջին փայլող լույսից նրան պերնանցան։ Կարկուտ եւ կրակի կայծակներ դարան։ եւ Տերը որոտած երկնքումը եւ բարսյալն իջանեցավ կարկուտով եւ կրակի կայծակներով։ եւ նա իր ներդեռն ուղարկեց եւ ծրվեց նրանց։ եւ կայծակները գցեց եւ շփոթեցրեց նրանց։ եւ երևացան ջրերի անդունդքը եւ երկրի հիմունքը հայտնվեցան քո սաստելուց Տեր, քո բարգուտյան հող մի փչելուց նա վերևից նուղարկեց եւ բռնեց ինձ նա շատ ջրերից անեց ինձ նա ազատեց ինձ իմ զորավոր տշնամիից եւ իմ ատողներից որ ինձանից զորա որ էին նրանք իմ նեղության օրումը առաջը սարան բայց Տերնեց ու գեղավ ինձ համար եւ ինձ ցանեց լայն արցակտեղ եւ ինձ փրկեց որովհետեւ հավանեց ինձ Տերը բարի է անում ինձ իմ արդարության պես եւ ինձ հաճոցանում է իմ ձերքի մաքրության պես որովհետև ես սպահեցի ծiroճանապարները եւ իմ աստվածանից ամբարեշտությունով չհեռացա որովհետև նրա ամեն իրավունքներն իմ առաջն են եւ ես նրա պատվիրանքներին ինձանից չեմ հեռացնում ես անարատ եմ նրա առաջին եւ զգուշանում եմ իմ անօրինությունից ուստի տերը հաճոցանում է ինձ իմ արդարությամբ իմ ձերքի մաքրությամբ նրա աչքի առաջին ողորմածի հետ ողորմած ես Եվ անարատի հետ անարատես։ Իստակի հետ իստակես եւ ծուրի հետ ծուր, որովհետեւ դու աղքա ժողովրդին ապրեցնում ես եւ բարձր աճ քերը խոնարեցնում ես, որովհետեւ դու լուսավորում ես իմ ճրագը։ Տեր Աստվածը լուսավոր է անու իմ խավարը։ որովհետեւ քեզանով վազում ъм ձորքի վրա եւ իմ աստծոvnաց ъм կենում բարեսպի վրայից։ Աստոճանը բարեկատարյալ է։ Տիրոջ խոսքը կրակով մաքրված է։ Նա պահապան է ամեն իրան հուսացողների համար։ Որովհետև ով է Աստված բացիտերիցը եւ ով է վեմ մեր Աստվանից յոկ։ այն Աստվածը, որ զորություն է իացնում ինձ եւ իմ ճանապարհն առնարատանում։ Նա որին wot ներն վոտներ, յղջերուների wot ների նման է շինում եւ ինձ բարձր տեղերումը կանգնեցնում։ Նա իմ ձեռքը վարժեցնում է պատերազմանելու որին բազուկա պղնձի աղեղը լարեն։ Եվ տալիս են ինձ քոփրկության վահանը։ Եվ քո աչը հաստատում է ինձ։ Եվ քո խաղցությունը մեծացնում է ինձ։ Դու լայներցակ ես անում իմ գնացքը իմտակ։ Եվ իմ սրունքները չեն դողում։ Ես կհалаծեմ իմ տշտամիները եւ նրանց կհաստնեմ։ Եվ ի՞նչ եմ դառնա ինձ չէ որ փչանան։ Ես կզարկեմ նրանց, որ չկարողանան վերկենալ։ Նրանք իմ ոթների տակ կնկնեն։ Դու ինձ զորություն ես հացնում patriotism-ի համար։ Եվ ինձ դեմ վերկացածներին իմ տակն ես գցում։ Դու իմ թշնամիներին հալածական ես անում։ Եվ ես ինձ ատողներին կփճացնեմ։ Նրանք կանչում են, բայց փրկող չկա։ Դեպիտերը, բայց նա նրանց չպատասխանում։ Ես կփշրեմ նրանց ինչպես փոշի քամի առաջին։ Դուրս կթափեմ նրանց ինչպես փողոցի ցեղը։ Դուազատում ասին ժողովրդի հակարկությունիցը ինձ հեթանոսների վրա գլուխ է տնում այն ժողովուրդը որ ես նրան չի ճանաչում ծառայում է ինձ հենց ականջով լսելով հնազանդվեցան ինձ օտարների ворթիկը ինչ շողոքորթեցին օտարների ворթիկը թուլացան եւ սարսափում էին իրանց ապաստարաններիցը գենցանի եթերը եւ ոչնյալը ինվեմը եւ բարձրացած լինի ինք ព្រគុցյան աստվածը Այն աստվածը, որ վրեժը սառնում է, եւ ժողովուրդները հնազանդեցնում է իմ ներքևը, որ փրկում է ինձ իմ թշնամիներիցը եւ բարձրացնում է ինձ նրանցից, որինձ դեմ վերկացան։ Դու ազատում ես ինձ անիրավ մարդիցը։ Սրա համար հետանոստների մեջ կգոհանամ քեզանից օֆտեր եւ քո անունին սաղ մոսկասեմ։ Նա մեծացնում է իր փրկությունը իր ཐակavorի համար եւ ողորմություն է անում իր օձիալ Դավիթին։ Եվ նրա զավակին, ոչ ավիտյան։ Սառմոս 19-րդ։ Երկինքները պատմում են Աստոփարքը, եւ հաստատությունը իմացնում է նրա ձերքի գործքերը։ Օրը օրին խոսք է բխում, եւ ጊշերը ጊշերին դիտություն է ցույց տալիս։ Լեզու չկա, եւ խոսք չկա։ Նրանց ցայնը լսելի չէ, բայց նրանց barbar-ը դուրս է գալիս ամեն երկիր։ Եվ նրանց խոսքը ոչ մինչև աշխարհի ցայրերը։ Արեգակի համար խորան դրաፍ նրանց միջումը։ Եվ նապհեսային նման դուրս է գալիս իր արագաստիցը։ Եվ զվարճանում է, ինչպես հսկա, որ իր ճանապարը գնա։ Նրա ելքը երկնքի մի ցայրիցը, եւ նրա գնածքը ոչ մինչև նրա մյուս ցայրը։ Եվ ոչինչ չի ցածկվում նրա տակությունիցը։ Տիրոջ օրենք հանարատը հังստացնում է, է հոգին։ Տiroչ վկայությունը ճշմարիտ է։ Իմաստուն է անում բարզամիտին։ Տiroչ պատվիրանքները ուղիղ են, ուրախացնում են սիրտը։ Տiroչ հրամանները մաքուր են, լուսավորում են աչքերը։ Տiroչ ոխը սուրբ է, մնում է հավիտյան։ Տiroչ դատաստանները ճշմարիտ են, բոլորովին արդար։ Նրանք ավելի ցանկալի են, քան թե ոսկի, եւ քան թե շատ մաքրված ոսկի։ Ել ավելի քաղցր են քան թե մեղրիվ մեղրահաց։ Քո ցարանն էլ նրանցով լուսավորվում է։ Նրանց պահպանությունում է շատ հատուցում կա։ Ո՞վ է իմանում իր սխալմունքները։ Ծածուկ սխալմունքերից էլ ծուր բար այնց։ Եվ պահիր քո ցարային ամբարտավաններից, որ իշխանություն չանեն ինձ վրա։ Այն ժամանակ անարատ կլինի եւ մեծ անօրենությունից ծուր կլինի։ Թող հաճող լինին քեզ իմ վերանի խոսքերը եւ սրտիս խորութ քո առաջին ով տեր իմ վեմ եւ իմ փրկիչ։ Սաղմոս 20։ Տերը լսէ քեզ նեղության օրումը եւ Հակոբի Աստուանունը պաշտպանէ քեզ։ Նա քեզ օգնություն ուղարկէ Սուրբ Տեղիցը եւ զորացնէ քեզ Սիոնի միջիցը։ Նա հիշէ քո ամեն պատարակները եւ քո ողջակեզներն ընդունէ։ Նա ták էս քո սրտի ուզացի պես եւ կատարե քո ամեն խորութները թողցնցանք քո փրկությունովը եւ դրոշակ բարձացնենք մեր աստուանունովը Տերը կատարե քո ամեն խնդրվածները Հիմա իմացա որ Տերը փրկում է իր օձյալին եւ լսում է նրան իր սուրբ երկընկիցը նրա աչի փրկության զորությունովը Ոման կարկերով եւ ոմանք ձիերով են բարձenum Բայց մենք մեր Տեր Աստուանունը կհիշենք։ Նրանք թեկ្វեցան եւ վարան կան, բայց մենք վեր կացանք եւ կանգնեցինք։ Տեր, ապրեցու Թակավորին եւ լսիր մեզ մեր կանչելու օրը։ Սաղմոս 21-րդ։ Օ՜վ Տեր, քո զորությունով ուրախ է Թակավորը եւ որքան ծնծում է նա քո փրկությունովը։ Դու տուվի նրանի սրտի ոզածը։ Եվ նրա շորտունքների խնդիրքը չարկելեց իր նրանից, որովհետև դու բարի օրնություններս べるում նրա առաջը, եւ մաքուր ոսկի պսակ է տնում նրա գլխի վրա։ Նա կյանք խնտրեց քեզանից, եւ դու նրան երկար օրեր տվիր հավիտյանս հավիտենից։ Մեծ է նրա փարքը կոփրկությունովը։ Պատիվ եւ փառք էս տնում նրա վրա, որովհետև դու նրան օրնություն ես շինում հավիտյան։ Դու ուրախացնում ես նրան ուրախությունը ով քո երեսի առաջին որը վտեվ թակավորը տիրոջն է հուսացած եւ բարձրելով օգրմությունովը չես հասանի քո ձերքը կգտնե քո ամեն թշտամիներին եւ քո աչը կգտնի քեզ ատողներին դու վարված phrann նման կանես նրանց երբ որ բարկանաս դերնի բարկությունովը կկործնեն նրանց եւ կրակը կկൂട്ടեն նրանց նրանց պտուղը կկործնես երկրիցը եւ նրանց ծերունդը մարդկանց worthinerիցը Ինչու որ նրանք չարություն պատրաստեցին քեզ դեմ։ Խորուրդ հնարեցին եւ ոչինչ չկարողացան, որովհետեւ դու նրանց תיկունքը կդարձնես եւ քո աղեղի լարերա կքաշես նրանց իրəsi վրա։ Օվտեր, բարծացիր զորութնովդ եւ մենք կորտնենք եւ սաղ մոսկացանք քո կարողությանը։ Սաղ մոս 22-րդ։ Իմ Օստվաց։ Իմ Օստվաց։ Ինչի համար ես թողել ինձ։ Հերու ես ինքրկությունիցը եւ իմ, իմ հaraչանքի խոսքերիցը։ Ո՞վ իմ աստված։ Ես կանչում եմ ցերեկը, բայց դու չես պատասխանում։ Գիշերն էլ, բայց հանգստություն չկա ինձ համար։ Բայց դու ցուրտ ես, ո՞վ իսրայելիի գովությունների մեջ բնակող ես։ Քես ուսացան մեր հայրերը։ Նրանք ուսացան եւ դու փրկեցիր նրանց։ Դեպի քես աղաղակեցին եւ ազատվեցին։ Քես հույս դրին եւ ճամաչեցին։ Իսկ ես worth եմ եւ չե թե մարդ։ Մարդկանց նախาทինք եւ ժողովրդի անարգանք։ Ամենից տեսնողները ծաղրենանում ինձ։ Իրան շրթունքները բաց են անում եւ գլուխ շարժում։ Նա տիրոջը հուսացավ, թող ազատ է դրան, թող փրկե դրան, եթե հավանայլ է դրան։ Իրավի դու ես, որ հանեցիր ինձ իմ մոր արգանդիցը։ Դու եղար իմ հույսը, իմ մορծիցի վրա։ Ես իմ մոր արգանդիցը քեզ վրա եմ գցված։ Իմ մոր փորիցը դու ես, իմ աստվածը։ Ու մի հերանար ինձանից, որովհետև նեղությունը մոտ է, որովհետև օկնություն անող չկա։ Իմ չորս կողմը շատ զվարակներ պատեցին, եւ բասանի զորեղ iezները ես pašորեցին ինձ։ Իրանց վերանը բացարին ինց վրա, ինչպես գորոց եւ հապշտակո խարյուց։ Ես ջուրիպես թափվեցա եւ իմ ամեն ոսկորները լուծվեցան։ Սիրտս որովայնումս հալած մոմիպես եղավ։ Զորությունը շորացավ խեցիիպես եւ լեզուս քիմքիսը կբաց։ Եւ դու մահի հողի մեջ դերիր ինց, որովհետեւ շուները պատեցին ինց եւ ճարերի ժողովքը շրջապատեցին ինց։ Իմ зерքերն ու ոգիները ցակեցին Ես համարում եմ իմ ամեն ոսկորները բայց նրանք նայում եւ դիտում են ինձ շորերս բաժանում են իրանց մեջ եւ պատմուճանից վրա վիճակ են գցում բայց դու ով իմ դեր մի հեռանար ով ինձ օրութի ինձ օկնութիաշտապիր փրկիր իմ անձը սուրիցը եւ իմ կյանքը շանձերքիցը ազատիր ինձ արյուցի բերանիցը Եվ պատասխանիր ինձ գոմեշի եղջուներից ազատելով։ Ես քո անունը կպատմեմ իմ եղբայրներին։ Ժողովրդի մեջ կործնեմ քեզ։ Օվ դերիցը վախեցողներ, օրտնեցեք նրան։ Օվ Հակոբի ամեն ցավակները, փառավորեցեք նրան և վախեցեք նրանից, օվ Իսրայելի բոլոր ցավակները։ Որովհետև նա չանարգեց եւ չարհամարեց խեղճի խղճությունս և չծածկեց նրանից իր երեսը բայց երբ որ նա աղաղակեց դեպի նրան նա ականջ դրավ քես օրդնություն կտամ մեջողորթում իմ ուխտը կկատարեմ նրանից վախեցողների առաջին թող խղճերն ու տեն եւ կշտանան թող որնեն ծիրոջը նրան խնդրողները ձեր սիրտը թող ապրի հավիդյան երկրի ամեն ծայրերը կհիշեն եւ ծիրոջ մոտ կդառնան Հեթանոսների ամեն ազգերը քո առաջին երկրպագություն կանեն, որովհետև Տիրոջն է ཐակავորությունը, եւ նա իշխանություն է անում հեթանոսների մեջ։ Երկրի ամեն ողարտները կուտեն եւ երկրպագություն կանեն։ Նրան առաջին վարք ընկնեն ամեն հողի իճնողները, որ իրանց անձը չեն ապրեցնում։ Սերունդը կծարայեն նրան։ Նա Տիրոջը աստ կհամարվի գგან եւ նրա արթարությունը կապած men այն ծնվելու ժողովրդին թե այս ամենը նարավ Սագմոս 23-րդ Տերն է իմ հովիվը եւ կարոտություն չեմ ունենա նականաչ տեղերում հանգստացնում է ինձ եւ հանդարտ ջրերի մոտ տանում է ինձ իմ անձին հանգիստ է տալիս ինձ առաջնորդում է արթարության շավիղներում իրանունի համար Քեև գնամահի շուքի ձորումը չարբանից չավախենա որովհետև դու ինձ հետ ես քո գավազանն ու քո ծուպը նրանք مخիթարում են ինձ դու իմ առաջին սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց դու իմ գլուխն օծում ես յուղով իմ բաժակը խիստ լիքն է հենց բարիք եւ ողորմություն կգան իմ յետևից իմ կյանքի բոլոր օրերում իսկ ծտանը կբնակվի իմ շատ երկար ժամանակ Սառ մոս 24-րդ Տիրոջն է երկիրը եւ նրա լիութুনা աշխարը եւ նրա բնակիչները որովհետեւ նա ինքը ծովերի վրա հիմնեց նրան եւ նրան գետերի վրա հաստատեց ով վեր կգնա Տիրոջ սարը եւ ով կկանգնի նրա սրբության տեղումը նա որ սուրբ է ձեռքով եւ անարածրտով որ իր անձը անիրավություն չի տալիս եւ երթում չանում նængությունով նա օրհնություն կստանա Տերիցը եւ արթարություն իր փրկության աստվածանից այս այն ազգն է որ խնդրում է նրան որ խնդրում է քո երեսը ո՛վ Հակոբի աստված ո՛վ դրներ բարձացրեք ձեր գլուխները եւ բարձացրեք ո՛վ հավիտենական դրներ որ փառած <th>ակավորը մտնե ո՞վ է, է այդ փառած <th>ակավորը Տերը զորավոր եւ ուժեղ Տերը ուժեղ opatերազմի մեջ Ով դեռն է։ Բացացեք ձեր գլուխները եւ բարձրացեք, ով հավիտենական դռներ, որ փառած թակաւորը մտնե։ Ո՞վ է այդ փառած թակաւորը։ Զորած Տերը, նա է փառած թակաւորը։ Սաղմոս 25-րդ։ Ով դեր։ Դեպի քեզ եմ բարձացնում իմ անձը։ Իմ աստված, քեզ եմ հուսացած։ Թող չհամաչէ Տուրինտեստ նմիները ճուրախանան ինձ վրա։ Եվ ամեն քեսպասողները չեն amaçի, բայց պիտի amaçեն զուր տեղը անորենություն գործողները։ Ցույց տուր ինձ ով տեր քո ճանապարները։ Սովորեցրու ինձ ո՞ւ ինչ կողնալ ու ճանապարները։ Առաջնորդիր ինձ քո ճշմարտությունuma և սովորեցրու ինձ թե դու ես ինքրկության Աստվածը։ Քեզ եմ հույս դրել ամեն օր։ Իշիր ով տեր քո ողորմությունները։ Եվ քո քաղցությունները, որովհետև նրանք հավիտյան կան։ Մի հişիրի մանկության մեղքերը եւ իմ հանցանքները, այլ քո ողորմութեամբ հişիր ինձ քո բարության համար ովտեր։ Բարի եւ ուղիղ ըտերը, սրա համար մեղավորներին սովորեցնում է ճանապարը։ Նա առաջնորդում է հեզահոգիներին իրավունքի մեջ եւ սովորեցնում է հեզահոգիներին իշ ճանապարը։ Տիրոջ բոլոր ճանապարդները ողորմություն են եւ ճշմարտություն նրա ուխտն ը վկայությունը պահողների համար ովտեր ո՞ կան ունի համարքավիր իմանորենությունը որ շատ է ով է այն մարդը որ վախենում է դերիցը ահա կսովորեցնեն նրան այն ճանապարհը որ ընտրել է նրա անձը բարության մեջ կտնակվի եւ նրա սերունդը երկիրը կժառանգի Տիրոջ մտերմությունը նրանց հետ է Որ վախենում են նրանից եւ իր ուխտը սովորեցնում են նրանց։ Իմ աչքերը միշտ դեպի տերն են, որովհետեւ նա կահանեին ոթքերը որոգայթից։ Ինց մտիկ արա եւ ողորմիր ինձ, որ մինագ եւ խեղճ եմ ես։ Սրտիս նեղությունները շատ են։ Հանիր ինձ իմ ոչտերիցը։ Մտիկ արա իմ խեղճությանը եւ իմ ցավին, եւ ներիր իմ ամեն մղքերը։ Մտիկ արա իմ ցնամիներին, որ շատ են և անիրավ ատելությունով ատում են ինձ։ Պահիտ իմանը եւ քրկիր ինձ։ Թող չամաչեմ, որովհետեւ քեզ եմ հոսացած։ Թող անարատությունն ու ուղությունը པ་հեն ինձ, որովհետեւ քեզ եմ սпасում։ Օ՜վ Աստված, քրկիր Իսրայելին իր ամեն նեղություններիցը։ Սաղմոս 26-րդ։ Օ՜վ Տեր, իրավունք ղարա ինձ որովհետև ես անարատությունով գնացի եւ ծիրոཆը հուսացա ես չեմ սասանի փորձիր ինձ դեր եւ քննիր ինձ փորձիր իմ երիկամունքները եւ իմ սիրտը որովհետև քո ողորմություն իմ աչքի առաջին է եւ ես քո ճշմարտությունում նամ գնում ես ոmain մարդկանց հետ չեմ նստում եւ կեղծավորների հետ չեմ գնում ես ատում եմ չարերի ժողովքը Եվ անբարիշների հետ չեմ նստում։ Լևոնում am зерքերես անմեղությունով։ Եվ քո せղանի 4 կողմովը պատույտ եմ տալիս ովտեր, որ օրհնության ձայնը հնչեցնեմ։ Եվ քո ամեն սքանչելիկները բաթ매։ ովտեր, ես սիրում եմ քո տան բնակությունը։ Եվ քո парքի բնակվելու տեղը։ Մի կործների մանձը մեղավորների հետ։ Եվ իմ կյանքն արյուն թափող մարդկանց հետ որ նրանց ձերքում նան իրավություն կա եւ նրանց աչը լցված է կաշարկով բայց ես գնում եմ անարատությունով ֆրկիր ինձ եւ ողորմ ինձ իմ vote-ը կաննածե ուղություն ու եւ կոչնեմ տիրոջը շահովուրդների մեջ սառմոս 27-րդ ծերն է իմ լույսը եւ իմ ֆրկությունը ես ումից պիտի վախենամ Տերնա իմ կյանքի զորությունը ես ումից պիտի սարսափեմ չարերն ինձ վրա են գալիս որի մարմին ուտեն իմ, իմ նեղացնողներն ու թշնամիները սահումնի վայր ընկնում թեև զորաբանակ էլ ինձ տեն բանակտա իմ շիրտը չի վախնա թեև պատերազմըl վերգենա ինձ դա ես դարcial կհուսամ մեկ բան եմ խնդրում թերիցը եւ այն շատ կփափագեի որ ծիրոճ տանը բնակվիմ իմ, իմ կյանքի բոլոր օրերը որ ጢրոջ քղեցիկ փարքը տեսնեմ եւ նրա տաճարին զննելով մտիկ տամ որովհետեւ չարոր ու մնացածկում է, է ինձ իր խորանի մեջ նա թաքցնում է ինձ իր խորանի ծածուկ տեղումը եւ բարձացնում է ինձ վեմի վրա եւ հիմա իմ գլուխը կբարձրնա իմ տշնամիների վրա որ իմ չորս կողմովը կան եւ նրա խորանի մեջ գոհության պատարակներ կմատուցանը կերքեմ եւ սաղմոս կասեմ ጢրոջը Լսիջ դեր իմ ձայնը երբոր կանչեմ եւ ողորմիր ինձ եւ պատասխան տուր ինձ իմ սիրտն ասում է քեզ քո խոսքը թե խնդրեցեք իմ յերեսը ահա դեր ես էլ խնդրում եմ քո յերեսը մի ծածկիր ինձ անից քո յերեսը մի մերժիր ծառայդ քո բարգուցնովը դու ես իմ օգնությունը մի հերացնիր ինձ եւ մի թողուր ինձ ովին փրկության աստված Թե վայ դասումայրես թողեն ինձ, բայց ծերն ընդունում է ինձ։ Սովորեցու ինձ ծեր քոչանապարը։ Եվ առաջնորդիր ինձ ուղղիղ ճանապարում իմ թշնամիների պատջարով։ Մի մատներ ինձ իմ նեղացնողների կամքին, որովհետև ցուդը վկաներ են կանգնում ինձ դեմ, որ անօրենություն եմ փչում։ Իսկ թեև որ ես հաստատ չհավատայի, թե ծիրոճ բարությունը կտեսնեմ կենթանաց երկրումը։ Սпасիր ծիրոճը։ Թող սիրտդ ぴնծ եւ զորาวո լինի եւ սпасիր ծիրոջը Սաղմոս 28-րդ Տեր դեպի քեզ եմ կանչում Իմ վեմ լուրմի կենար ինձանից Որ չլինի թե դու ինձանից լուր կենաս եւ ես կերեզմանի մեջ մտնողների նմանի Լսիլի մաղաչանկի զայնը ես դեպի քեզ աղաղակելիս երբ որ իմ ձերքը բարձացնեմ դեպի քո Սուրբ խորանը նի կորցնույից ամբարիշների հետ եւ անօրենություն գործողների հետ որ իրանց ընկերների հետ խաղացան խոսում բայց նրանց սրտերումը չարություն կա դուր նրանց իրանց գործքերի պես եւ իրանց վարկերի չարության պես իրանց ձերքի գործքերի պես դուր նրանց իրանց հատուցումը դարձրու նրանց որովհետեւ միտք չեն տնում tiroch գործքերին եւ ոչ նրա ձերքի գործքերին նա կկործանե նրանց եւ ել չի շինի օրտնյալ Տերը, որ լսում է իմ աղաչանքի ձայնին Տերն է իմ զորությունը եւ իմ վահանը իմ սիրտը նրան է հուսացել եւ նա ինձ օգնություն იღավ իմ սիրտա ցնցումը եւ ես իմ օրտնությունով փարաբանում եմ նրան Տերն իշ ժողովրդի զորությունն է նա է փրկության զորությունը իր օձալին համար փրկիր քո ժողովուրդը Եվ օրտնի իր քո ժառանգությունը եւ արածած շուն նրանց եւ բարձածու նրանց ոչ ավիտյան։ Սառմոս 29-րդ։ Տվեք տիրոջը ովաստը ворթիկ։ Տվեք տիրոջը парք եւ զորություն։ Տվեք տիրոջը իրանունի park-ը։ Երկրպագություն տվեք տիրոջը սրբության զարթարանքով։ Տիրոջ ցայնը ջրերի վրա է։ Փառած աստվածը вороտում է տերը շատ ջրերի վրա է տirochzaynը զորությունով է տirochzaynը մեծ վեհապարությունով է տirochzaynը փշումը մայրերա եւ տերը փշումը լիբանանի մայրերա եւ նրանց վերվերը վազել տալիս հորթերի նման լիբանանի եւ սարյոնին ինչպես գոմեշի հորթ տirochzaynը կրակի ոցեր է չեղքում տirochzaynը դողացնում է անապատը տերը դողացնում է կադես անապատը Տիտոչ զանը յեխնիկներին ծնել է տալիս եւ ծմակները մերկացնում եւ իր տաճարում նամեն մեկը փարք է ասում նրան Տերը նստում է ջր հեղեգի վրա եւ Տերը թակavor կը նստի հավիդյան Տերը զորություն կտա իր ժողովրդին Տերը կործնէ իր ժողովուրդը խաղությունով 20 մոս 30-րդ Ես բարձրացնում եմ քեզ օփտեր որ ազատեցիր ինձ Եվ իմ ցնամիներին ճուրախածիր ինձ վրա։ Օվ Տեր իմ Աստված։ Ես դեպի քեզ աղագեցի, եւ դու բժշկեցիր ինձ։ Տեր, դու իմ անձը հանեցիր գերեզմանիցը, եւ ինձ կենթանի պահեցիր փոսի մեջ մտնողներիցը։ Սաղմոս ասացեք Տիրոջը, ով նրա ծուրփեր, եւ փառաբանեցեք նրա սրբության հիշատակը։ Որովհետեւ նրա բարկությունը ակնթարթի շափ է։ Բայց նրա հացրությունը բոլոր կյանքումը։ Իրիկոնը լաց է գալիս, իսկ արավոտը ցնցություն։ Ես ասացի իմ հաջողությունումը, թե այդիցս չեմ շarjվի հավիտյան։ Տեր, քո հաջություն ովն իմ սարը զորավոր արիր։ Բայց երբ որ երեսը թաքցրիր, ես շփոթվեցի։ Տեր, դպի քեզ եմ աղաղակում, եւ տිරոջն եմ աղացում։ Ինչ օկուտ կա իմ արյունիցը, որ ես կորուսն ընկնեմ։ Մի՛ թե հողը կողանա քեզանից, եւ քո ճշմարտությունը կպատմե։ Լսի՛ր Տեր, եւ ողորմիր ինձ։ Տեր, աչնական յերիր ինձ։ Դու իմ սուքացնս սոցան փոխեցիր, իմ քուրցը հանեցիր ինձանից եւ ուրախություն հացրիր ինձ։ Սրա համար թող փարքը սաղմոս ասացես, եւ լուրջը կենա։ Օվ Տեր, իմ աստված, հավիտյան կողանամ քեզանից։ цаգ մոսի 31-երդ ով դեր ես քեզ եմ հուսացած թող չամա չեմ հավիդյան քո արդարությունովը ֆրկիր ինձ խոնարեցու քո ականջին ինձ մոտ շուտով ֆրկիր ինձ ինձ համար զորավոր վ եմ եղիր եւ ամուրտուն որ ֆրկես ինձ որով հետ դու ես իմ վ եմը եւ բերթը եւ քո անունի համար առաջնորդ ինձ եւ կարավար ինձ հանիր ինձ որոգայթիցը Որ գախտուկ լարեցին ինձ համար։ Որովհետև դու ես իմ զորությունը։ Քո ձեռքն եմ հանձնում իմ հոգին։ դու փրկեցիր ինձ՝ ով Եհովա ճշմարիտ աստված։ Ատում եմ նրանց, որ ուն այն քուրքերն ապշտում։ Բայց ես տիրոչն եմ հուսացած։ Կցնցամ եւ ուրախ կլինեմ քո ողորմությունովը, որ իմ խեղճությունը տեսար եւ իմ անձինեգությունը ճանաչեցիր։ Եվ ինձ թշնամինի ձեռքը չմատնեցիր մինչ ինք ոտները լայն արցակտեղ կանգնեցրիր ողորմ իրենց տեր որ նեղված են դրդմությունով մաշվեցավ իմ աճկը իմ անձի វិញ փորը որովհետև իմ կյանքը վերջացավ տխրությունով եւ իմ տարիքը հառաչանքով իմ զորությունը տկարացավ իմ ծշվարությունովը եւ իմ ոսկորները մաշվեցան իմ ամեն ճշտամիների առաջին շատ նախատինք եղա մանավանդ իմ դրացիների առաջին Եվ ահովախ եղա ին բարեկամների համար։ Փողոցներում ինձ տեսնողները փախչում են ինձանից։ Մեռածի պես մռածված եղա սրտից։ Կորած ամանի նման եմ դառել։ Որովհետև շատերի բամբասանքը լսեցի։ Իմ չորս կողմովը ահ կա։ Իրarh հեջողվելis ինձ համար է խորհurtանում, որ կյանքս վեր առնեն։ Բայց ես քեզ եմ հույս դրած ովտեր։ Ասում եմ թե դու ես իմ ոստվածը։ Իմ ժամանակը քո ձեռքին է։ Փրկիր ինձ իմ աշնամների ձեռքիցը եւ իմ հալածողներիցը։ Երեսդ փայլեցու քո цаրայի վրա։ Փրկիր ինձ քո ողորմությունով։ Տեր, թող չհամաչը, որովհետեւ դեպի քեզ եմ կանչում։ Թող ամբարիշներն ամաչեն եւ լրեն գերեզմանума։ Թող պապանձվին սուր շրթունքները, որ արթարին հակառակ անամոթություն են խոսում ողորոզությունով եւ անարգությունով կանի մեծ էկոբարությունը որ պահեցիր քեզանից վախեցողների համար եւ որանում աս քես հուսացողներին մարդկանց ործկանց առաջին դուծածքում ես նրանց քո երեսից ածկույթովը մարտի դավաճանությունից դու ཐացնում ես նրանց քո խորանի մեջ լեզուների հակարակությունից օշնյալ է ծերը որ փառավոր արավ իր ողորմությունը ինձ վրա մի ամուր քաղաքի մեջ Ես ես իմ շփոթության մեջ ասացի, թե ես դேன் գծվեցյակ ոչ աչկերի առաջից: Բայց դարձյալ ասացիր աղաղակից զայնին, երբ որ ես դեպի քեզ աղաղակեցի: Սիրեցեք տիրոջը, ով նրա ամեն ծուրփեր: Տերը պահում է հավատացյալներին, եւ ավելությունով հաճոցանում է նրան, ով անբարդավանություն է գործում: Քաջացեք եւ ձեր սրտերը թող զորանան: Դուք ամենքդ, ով տիրոջն եք հույս դրել Սառմոս 32-րդ Երանի նրան, որի անօրենությունը թողվեցավ եւ որի մեղքը ծածկվեցավ։ Երանի այն մարդին, որ tern անօրենություն չէ համարում նրան, եւ նեղություն չկա նրա հոգիի մեջ։ Երբ որ ես լուր կացա, Ոսկորներս մաշվեցան իմ ամենօր որ հառաչելովը, որովհետեւ ցերեկ եւ գիշեր քո ձերքը ծանրանում էր ինձ վրա։ Իմ ցածությունը ամառվան խորություն դարավ։ Ես մեխքս հայտնեցի քեզ եւ անօրենությունից ճցացեցի ասացի թե անօրենությունս խոստովանիմ տիրոջը եւ դու ཐողեցիր իմ մեխի անօրենությունը սրա համար ամեն բարեպաշտ աղոթ կանեքես քեզ գտնելու ժամանակում իրավիշտ ջուրերի հեղեղները վեր կենալիս չեն հասնի նրանց վրա դու ես իմ ապաստանը նեղությունից կպահես ինձ փրկության երկերով կպատես ինձ Իմ աստուն կանեմ քեզ եւ կսովորեցնեմ քեզ այն ճանապարհը, որտներ անուն պիտի գնաս։ Կխրատեմ քեզ, իմ աճը քեզ վրակը լինի։ Մի լինիք ինչպես ծի եւ ջորի, որ միք չունին, որ նրանց կզակի մեջ զանց եւ փախուրց պետք է դնել, որ չմոտենան քեզ։ Շատ ցավ կամ կա բարեշտի համար, բայց նա որ ծիրոճն հուսացած, ողորմություն կտա նրան։ Ուրախացեք տերովը եւ ցնցացեք, ո՞վ արثارներ։ Եվ ծնծությամբ աղաղեցեք ամենքդ, որ ուղիղ եք սրտով։ Սաղմոս 33-րդ։ Ծնծացեք Տերով, ով արթարներ։ Ուղիղներին վայելում է օրհնություն։ Գոհացեք Տերիցը քնարով։ 10-ը թելա որ սաղմոսարանով սաղմոս երգեցեք նրան։ Նոր երգ երգեցեք նրան։ Քնարը լավացեցեք ծնծության բարձր աղաղակով։ Որովհետև ուղիղ է ծիրոչ խոսքը և նրա ամեն գործերը հավատարմությունով են նա արթարություն և իրավունք է ցիրում երկիրը <li>նը տիրոչ ողորմությունովը տիրոչ խոսքովը երկինքը կստեղծվեցավ և նրա բերանի հոգովը նրա բոլոր ձորքերը նա ժողովում է ծովի ջուրերը ինչպես դես և անդունները դնում է ամբարներում թողտերիցը վախենան ամեն երկիր թող նրանից սարսափեն աշխարհի ամեն բնակիչները որովհետև նա ասեցի վիղավ նահրամայեց եւ հաստատվեցավ տերը ոչնչացնում է հեթանոսների խորուրդները եւ փչացնում է ժողովուրդների մտածմունքները բայց ծիրոջ խորուրդը հաստատ է հավիտյան նրա սրտի մտածմունքները ազգից ոչ ավազք իերանի այն ազգին որ նրա աստվածը Տերն է եւ այն ժողովրդին որ նա իր համար ժառանգություն ընտրեց նրան տերը մտիկ է անում երկնքիցը Տեսնում եմ արդեն ամեն որթիկը։ Իրան բնակության վայրիցն այում է երկրի ամեն բնակիչների վրա։ Նրանց ամենի սիրտը ստեղծողը, նրանց ամեն գործքերը տեսնողը։ Թակավորը չէ փրկվում зորքի շատությունով, եւ հսկան չէ բրծնում շատ զորությունով։ Սուտ է ձին փրկության համար, եւ իր շատ զորությունով չազատում։ Ահա Տիրոջը աճը նրանից վախեցողների վրա է և նրանց վրա, որ նրա ողորմութիանն են սпасում։ Որ փրկի նրանց անձերը մահիցը։ Եվ սովի ժամանակին նրանց կերակրէ։ Մեր անձը մտի կե տալի ծիրոճը։ Նա է իմ օկնությունն օปահապանը։ Որովհետև նրանով է ուրախանում իմ սիրտը, որ մենք նրա սուրբանունին են հոսացած։ Տեր, ո՞վ ողորմությունն է լինի ինձ վրա, ինչպես որ սпасում են քեզ։ Սաղմոս 34-րդ Տիրոջը կոչնեմ ամեն ժամանակ Նրա փառաբանությունը միշտ ինձերանոը պիտի լինի Թող իմ անձը terror-ը բարձենա Խեղճերը թող լսեն եւ ուրախանան Մեծացեք ինձ հետ Տիրոջը Թող իրար հետ բարձացնենք նրա անունը Ես խնդրեցի Տիրոջը եւ նա պատասխան տվավ ինձ եւ իմ ամեն ահուվախից ազատեց ինձ Նրան են մտիք տալիս եւ լուսավորվում եւ նրանց երեսը չի ամաչի այս խեղճը կանչեց եւ Տերը լսեց եւ իր ամեննեղությունների ցփրկեց նրան Տիրոջը հրաշտակըបាន akeshինում նրանից վախեցողների 4 կողմովը եւ փրկում է նրանց ճաշակեցեք եւ տեսեք որ Տերը քաղծ է երանելի այն մարդը որ հուսացած է նրան վախեցեք Տերիցը ով նրա ցուրփեր որովհետև նրանից վախեցողների համար պակասություն չկա։ Արյուծի կորյունները կարոտում են եւ սոված են, բայց ጢրոջի խնդրողները ոչ մի բարիկի պակասություն չունեն։ Եկեք, ворթիկ, լցեցեք ինձ։ Ես ጢրոջի երկյուղը սովորեցնեմ ձեզ։ Ով մարդ, որ կյանք է սوزում եւ լավ օրեր ցիրում բարություն տեսնելու համար։ Պահիր քոլեզոն ճարությունից եւ քո շորտունքները, որ նենգություն չխոսեն։ Հերացիր ڇարիցը եւ գործիր բարին։ Խնձիր խաղություն եւ նրա յետևից գնա։ Տiroջ աչքերը արթարների վրա են եւ նրա ականջները նրանց աղաղակի վրա։ Տiroջ երեսը ڇարը գործների վրա է, որ նրանց հաշտակը երկրիցը ջնջե։ Արթարները աղաղակում են եւ տերը լսումը եւ իրանց ամեն նեղությունների ծփրկում են նրանց։ Տերը մոտիկ է սրտով կոտրվածներին։ Եվ փրկում է հոգով փշրվածներին։ Շատ են արթարի նեղությունները, բայց Տերն այն ամենիցը փրկում է նրան։ Տերը պահում է նրա ամեն ոսկորները, որ նրանից ոչ մեկնալ չկոտրվի։ Ճարությունը ամբարշտին կ Հարմոս 35-րդ Հակարակից ծեր ինձ հակարակողների հետ եւ կրվիր ինձ հետ կրվողների հետ Վեր արձենք նոհանը եւ վեր կաց ինձ օգնելու համար Հանիր ղեղարը եւ փակիր ճանապարը իմ հալածողների դեմ Ասիրի իմանձին քո բրկությունը ես եմ թող ամաչեն եւ ամոթ լինեն իմ իմանձը որոնողները թող իetzt դառնան եւ ամոթ լինեն ինձ դեմ չարխորհողները Նրանք քամի առաջի մղեղի պես լինին եւ տිරոջ հրեշտակը հալածե նրանց։ Նրանց ճանապարհը խավար եւ գայթակցություն լինի։ Եւ տිරոջ հրեշտակը նեղե նրանց, որովհետեւ զուր տեղը փոս, որը գայ չինեցին ինձ բռնելու համար։ Զուր տեղը հորփորեցին իմանձի համար։ Թող աւերում հասնեն նրան հանկարծակի։ Նրա լ라서 որո գայթա իր անբռնը։ Աւերումով նրա մեջ ընկնե բայց իմանձը պիտի ցնցա տերովը եւ ու ուրախանա նրա փրկությունովը իմ ամեն ոսկորները պիտի ասեն տեր ո՞վ է քեզ նման որ փրկում ես խղճին Իրանի զորավորիցը եւ տնանկին ու աղքատին Իրան հապշտակողիցը սուտ վկաներ են վերկենում իմ չգիտացած բանը հարցնում են ինձանից չոր են հաтуցանում ինձ բարի դեղ իմ անձն անժարանցանելով Բայց ես քուրց էի հักնում, նրանք հիվանդանալիս։ Իմ անսոցումով չարչարում էի, բայց իմ աղոտքը իմ ծոցն է դառնում։ Ես նրանց հետ վարվում էի ինչպես ին բարեկամի եւ իմ եղբոր հետ։ Եվ տրտմությամբ ցածանում էի իր մոր համար սուքանողի նման։ Սակայն ես ցխալվելիս նրանք ուրախանում են եւ ժողովու։ Ժողովու ինձ վրա որ խոցեն ինձ։ Եվ ես չգիտեի Հայ հույում են եւ չեն դաթարում։ Խնջուկի նվաստ ծաղրացուների հետ իրանց աճանները կրճտացնում են ինձ վրա։ Տեր, ինչև երբ ես մտիկ տալու, ապրեցու իմ անձը նրանց կորստիցը։ Իմ կյանքն առյուծի գորյուններից է։ Կգոհանամ քեզանից, Տեր, մեծ ժողովրդի մեջ եւ կփառաբանեմ քեզ շատ ժողովքի մեջ։ Թող շուրախանան ինձ վրա զուր տեղը, ինձ ճշնամություն անողները։ Եվ աչքով չանեն ինձ առանց պատճառի ատողները, որովհետև նրանք խաղություն չեն խոսում, բայց նենգավոր բաներ են մտածում երկրի վրա հանգիսլինողների դեմ։ Եվ իրանց վերանա բաց են անում լայն արցակ ինձ վրա։ Եվ ասում. Վահ, վահ, հիմա ուրի աչքերը տեսան։ Դու տեսար տեր, լուրմիկ ենար։ Ձեր մի, մի հերանը ինձանից։ Զարթիր եւ վերկաց, ինձ իրավունքանելու համար։ Ով իմ աստված եւ իմ տեր ինչ դատաստան անելու համար դատաստան արա ինձ քո արդարությամբ ով տերim աստված եւ թող չուրախան ան ինձ վրա թող չասեն իրանց սրտումը օհ մեր փափագը կատարվեց թող չասեն մենք գուլտովինք նրան թող իրար հետ ամաչեն եւ ամոթ լինին իմ նեղության պատճառով ուրախացողները թող ամոթ եւ անարգանք հักնեն ինձ վրա բարձըն ցողները Թող ցնցան եւ ուրախ լինեն նրանք, որ հավանում են իմ արդարությունը եւ միշտ ասեն. Տերը փառավորվի, որ կամենում է իր ծառայի խաղաղությունը։ Եւ իմ լեզուն թող պատմեք ո արդարությունը եւ ամեն օր քո գովասանքը։ Ծաղմոց 36-րդ։ Անորենության խոսքը ամբարշտի համար իմ սրտում է սա է, թե աստծո վախը չկա նրա աչքի առաջին որովհետև քախսր է թվում նա իր աճքումը որ իր անորենությունը գտնե եւ ապելություն ցործե նրա բերանի խոսքերը անորենություն եւ նենգություն են նա դա դարել է իմաստուն լինելուց եւ բարի գործելուց անորենությունը մտածում իր անողնումը կանգնած է այն ճանապարի վրա որ բարի չէ եւ ճար գործելուցը չե զզվում տեր քո ողորմությունը երկընքումն է Եվ քո ճշմարտությունը հաստոմ է ինչև անպերը։ Քո արդարությունը ինչպես աստոսարերն է, և քո իրավունքը ինչպես մեծ անդունդ։ Դու ես փրկում մարդկանց իվանասուններին, Տեր։ Ինչ պատվական է քո ողորմությունը, ո՛վ Աստված։ Եվ մարդկանց ֆորթիկը քո թևերի շուքի տակն են ապավինած։ Նրանք լիանում են քո տան પરાրտությունից, և քո հաճութիած գետիցը խմել են ստալիս նրանց որովհետև կյանքի աղբյուրը քեզ մոտ է եւ քո լույսով ենք տեսնում լույս շարունակիր քո ողորմությունը քեր ճանաչողների վրա եւ քո արդարությունը սրտով ուղիղների վրա թող ամբարտավանի ոգքը ինվրա չգա եւ ամoverlineշտի ձերքն ինծ չշարժի դեղիցս այնտեղ վայր կընկնեն անօրենություն գործողները դեն կգծվին եւ ել չեն կարողանալ վեր կենալ Սառմուս 37-րդ։ Մի բարկանար ճարերի վրա։ Մի նախանձի անօրենություն գործողներին, որով հետև նրանք խոտի պես շուտով կկտրվին եւ կանաչ խոտի պես կթարամին։ Տiroչը հուսա եւ բարի արա։ Բնակվիր երկրում եւ հետեւի ճշմարտությանը։ Ցնցածիր տերով եւ նա կտա քեզ խոսրտի ուզածները։ Տiroչը անձներ քո ճանապարը եւ նրան հուսա։ Եվնակը կատարե։ Եվ քո արթարությունը դուրս կհանելույսիպես։ Եվ քո իրավունքը կես օրվան պես։ Համբերի ծիրոճը եւ սпасիր նրան։ Մի բարկանար այն մարտի ճանապարհը հաջողվելիս, որ իշ չար խորութները կատարում է։ Դա ثارի բարկությունից։ Եվ թողտուր սրտմտությունը։ Մի բարկանար, որ չար գործես, որովհետեւ չարերը կսատկեն։ Բայց տերոչ սпасողները երկիրը կը ժառանգեն։ Դեռ մի քիչ ժամանակ էլ եւ ամbarişտը չկա։ Եվ երբ որ նրա տեղին մտիք դաս, նա չկա։ Բայց խոնարդները երկիրը կը ժառանգեն եւ կը ուրախան խաղուչան առատությունովը։ Անբարիշտը ճար է մտածում արթարիդե։ Եվ իր ատամները կը քրճուտեցնում է նրա վրա։ Տերը ցիծախում է նրա վրա, որովհետեւ տեսնում է, որ նրա օրը եկել է ծուրը հանում են ամbarիշները եւ իրանց աղեղները լարում, որ խեղջին ու աղքատին վայրեցեն եւ սպանեն ճանապարով ուղիղներին։ Բայց նրանց ծուրն իրանց սրտի մեջ կմտնի եւ նրանց աղեղները կփշրվին։ Արթարի քիչ բանը լավ է, քան թե շատ ամբարիշների ճոխությունը, որովհետեւ ամբարիշների բազուկները կփշրվին, իսկ արթարներին հաստատում է տերը։ Տերը ճանաչում է արթարների օրերը։ Եվ նրան ժառանգությունը հավիտյան կլինի։ Նրանք չեն ամաչի ճարժանակում եւ սովի օրերումը կկշտանան, որովհետեւ ամբարիշները կկորչեն եւ տիրոջ ճշտամիները կ կոչնչանան ինչպես արտերի паратությունը, կփչանան ծուխիպես։ Ամբարիշտը փոխ է առնում եւ չի վճարում, բայց արթարը ողորմած է եւ տալիս է, որովհետեւ նրա օրտնovacները երկիրը կժառանգեն բայց նրանիցվածները կսատկեն Տիրովն է հաստատվում մարտից գնացքը եւ նա հավանում է նրա ճանապարին թեե վայր ընկնի ի՞նչ կօգտանվի որովհետեւ Տերը նրա ձերքիցը բռնում է ես երեխայ ե եւ ծերացա եւ չտեսա արթարին երեսից թողված եւ ոչ նրա զավակին որ հաց մուրանա արթարը ամենօր ողորմած է եւ փոխ է տալիս Եվ նրա զավակը օրննված է հետ քաշվիช toCharArray եւ բարի քարա եւ հավիտյանը մնաց որովհետեւ Տերն իրավունք է ցիրում եւ իր սուրբերին չի թողնում նրանք հավիտյան պահպանվում են բայց անբարիշների զավակը կսատկի արթարները երկիրը կժառանգեն եւ հավիտյանը բնակվին նրանո արթարի վերանը իմաստություն է խոսում եւ նրա լեզուն իրավունք հեզրուցում Ես ասորենք ներսը արտումն է նրա քայլերը չեն դատանվի Անբարիշտը դիտում է արթարին եւ ման է գալիս որ սپانեն նրան բայց Տերը նրան չի թողե նրա ձեռքին եւ չի դատապարտի նրան երբ որ նա դատվի Սпасիր տիրոջը եւ պահիր նրա ճանապարը եւ նա կբարձրացնի քեզ որ երկիրը ժառանգես եւ կտեսնես ամբարիշները սատակելիս ես ամբարիշտը տեսա գորոս եւ տեղը հաստատ ինչպես լայնա տարած գալար ցար բայց մինն էլ անցնելիս ահա չկարնա մանեկա նրան եւ չգտնվեցավ իսկ արթարին մտիկարա եւ ուղիղին դես այսպիսի մարտի վերջը խաղություն է բայց անիրավներն իրար հետ մեկ տեղ կսաթակեն ամբարիշների վերջը կորուստ է եւ արթարների փրկությունը դերիցն է նա նրան զորությունն է նեղության ժամանակում Եվ տերը կո๊กնե նրանց, եւ գազատը նրանց։ Գազատը նրանց անբարիշներիցը, եւ կփրկի նրանց, որովհետեւ նրանեն հուսացած։ Սաղմոս 38-րդ։ Ովտեր, մի հանդիման իր ց քոբարկությունովը, եւ մի խրատիր ինձ քո սրտմտությունովը, որովհետեւ քոնը տերը խրվեցան իմ մեջը, եւ քո ձերքը ծնրաცაւ ինձ վրա։ Չկա իմ մարմնում առողջություն քո բարկության պատճառով։ Իմ ոսկորներումը խաղաղություն չկա իմ եղքի համար, որովհետև իմ անօրենությունները գլխիցս վեր բարձացան, ինչպես մեծ ցաներ βέρ ցանրեն ինձ վրա։ Խոցերս հոտում եւ փթում են իմ հիմարության համար։ Ես կերածած եւ խիստ ցած անկած եմ, եւ ամեն օր մնամ գալիս սկհավոր, որովհետև իմ երիկամունքերը լիքն են բորբոքումով։ Եվ առողջություն չկա իմ մարմնոմը։ Ես թուլացած եւ շատ հաստիկ փշրված եմ։ Հոգոց եմ անում իմ սրտի հառաչելուցը։ Ովտեր։ Քո արջին է իմ բոլոր փափագը։ Եվ իմ հառաչանքը քեզանից ծածուկ չէ։ Սիրտս ցողում է։ Զորությունս թողել է ինձ։ Եվ իմ աչքի լույսն էլ ինձ մոտ չէ։ Իմ սիրելիներն ու ընկերները կանգնած են իմ խոցի դեմ։ Եվ իմ ազգականները կանգնած են հերվանց։ Եվ իմանձը խնդրողները որոգայթեն լարում։ Եվ ինց չար ուզողներն անորենություն են խոսում եւ ամեն օրնենգություններ են հնարում։ Բայց ես խুলিպես չեմ լսում։ Եվ համրիպես, որ իր վերանը չի ծածանում։ Եվ ես եղա ինչպես մարդ, որ չի լսում։ Եվ որ նրա վերանումը փաստ չկա, որովհետեւ ես քեզ եմ ապավինում Տեր։ Դու պատասխան կտաս ով Տեր իմ աստված։ որովհետեւ ես ասացի Թող ինձ վրա ճուրախանան, որին ոդկը սահելis ինձ վրա բարձենան։ Որովհետև ես պատրաստ եմ angkնելու համար, եւ իմ ցավը միշտ առաջս է, որովհետև ես պատմում եմ իմ անորենությունը, եւ տրտմում եմ իմ մեղքի համար։ Բայց իմ թշնամիները կենցանի եւ զորավոր են, եւ ինձ սուրաթողները շատ են, եւ բարի այդեղ ինձ չարհատուցանողները հակարակում են ինձ։ Նրա փոխարեն, որ ես հետեւում եմ բարի բանի։ Մի թողիր ինս ով տերիմ ոստված մի հերանարին ձանից շուտ արա որ ինձ օքնես ովտեր իմ փրկիչ Զաղմոս 39-րդ ես ասացի թե իմ ճանապարները պահեմ լեզվովս մեղանչելից իմ բերանին սած դնեմ դեր քանի որ ամբարիշնի մราชին է բերանս փակեցի ապանձվելով բարի բանիցը լուրկացա եւ ցավը շատ գրգրվեցավ Սյոստոսին զանուն տակացավ։ Ես մտածելիս կրակ էր վառվում։ Խոսեցի իմ լեզվովը։ Տեր, ցույց տորին ցին վերջը եւ իմ օրերի ճապը թե որքան է։ Թող իմանամ թե քանի անցավոր եմ ես։ Ահա դիզի ճափով կարկեցիր իմ օրերը։ Եւ իմ կյանքի ժամանակը ոչինչի պես է քո առաջին։ Բոլորովին ունայն է ամեն մարծ, որքան հաստատելինի։ Միայն падկերի պես է ման գալիս մարծը։ Մի այս ուurtեղն է հոգս քաշում Հավակում է եւ չգիտե թե ով պիտի առնե այն Եւ հիմա ի՞նչ բանի սпасեմ ով դեր Իմ հույսը քեզ վրա է Իմ ամեն անորենությունների ծփրկիր ինձ Ինձ հիմարի նախատինքը մի շինիր Ես լուր եմ կենում Իմ べるանը չեմ բանում որովհետեւ դու ալիր Քո պատուհասը հերացու ինձանից Ես քո ձերքից զառնելովը փչացա Երբ որ հանդիմանությունով խրատում ես մարտին իր անորենությունների համար ապանրագեղացկությունը ոչնչացնում ես ինչպես ցեցից հիրավի որ ունայն է ամեն մարտ Տեր լսիր իմ աղոթքը եւ իմ աղաղակին միտք դիր իմ արտասուքին լուր մի կենար որովհետեւ ես քո առաջին բանդուխտ եմ եւ հյուր ինչպես որ իմ ամեն հայրերը Թույլ դուր ինձ վարթանամ որ տակավին չեմ գնացել և ոչնչացել։ Սաղմոս 40-րդ։ Սпасելով սпасեցի Տիրոջը, և նա դեպինս նայեց, և աղաղակս լսեց։ Եվ ինցանեց գորստի հորիցը, դիղմոցэхիցը, և վեմի վրա կանեցրեց ոտներս, և գնացքս հաստատեց։ Եվ նոր երկ դրաւին վերանումը մեր աստուռնությունն է։ Շատերը կտեսնան և կվախենան, և Տիրոջը կհուսան։ Երանի այն մարդին, որ նա իր հույսը տերն է շինում, եւ ամբարտավաններին ու ստուցիչան հետեւողներին ի՞նչ է դառնում։ Շատ են քո հրաշքները, որ դու արիր, ո՛վ Տեր Աստվածս, եւ քո խրոշտները մեզ վրա են։ Ո՞չով կես հավասար չէ։ կը պատմեի եւ կը խոսեի նրանց, բայց համարից շատ են։ Պատարագի եւ ընծայի չահավանեցիր, բայց ականջները զբացարիր։ Ողջակես -ող ու մեղքի համար պատարագ չպահանջեցիր։ Աբոսեցի։ Ահա ես գալիս եմ։ Գրքի տոմսումը գրված է ինձ համար։ Քո կամքը կատարել կամեցա, ո՛վ Աստված։ ես, Եվ քո օրենքն իմ սրտի մեջ է։ Ես արդարություն եմ ཁարոզում մեջ իշխողության մեջ։ Ահա իմ շրթունքները չեմ արքելու։ Տեր, դու գիտես։ Քո արդարությունը չեմ թաքցնում սրտիս մեջ։ Քո ճշմարտությունը փրկությունը падմեցի։ Քո ողորմությունն ու հավատարմությունը չեմ ցածկում մեծ շղովքի առաջին։ Բայց դու Տեր, մի հերաց ներինձանից քո գթությունը։ Քո ողորմությունն ու հավատարմությունը թող միշտ պաշտանեն ինձ։ Որովհետև անթիվ ճարիք պատեցին ինձ։ Իմ անորենությունները հասան ինձ վրա, որս չեմ կարող տեսնել։ Ավելի շատ են իմ գլխի մազերիցը։ Եվ իմ սիրտը թողեց ինձ։ Տեր, հաճիր ինձ փրկելու։ Տես, շուտ արային ձողներ։ Թող իրար հետամաչան եւ ամոթ լինին իմ անձը գործնել խնդրողները։ Թողիեց դառնան եւ հայտարակ լինին իմ ճառն ու զողները։ Իրանց ամոթի պատճառովը պիտի զարհուրին նրանք, որ ինձ ասում են վահ-վահ։ Թող ցնցան եւ ուրախան քեզանով։ Ամեն քեզ խնդրողները։ Թող քո փառկությունը սիրողները միշտ ասեն. Տերը փառավորվի։ Բայցes քեղճը մի ողքած Տերը հոգսե անում ինձ համար իմ օգնությունն ու փրկությունը դու ես ո՛վ իմ աստված մի ուշանար Ծաղმოს 41-րդ Երանի նրան որ հոգսե անում աղքատի համար նեղության օրում ա Տերը կփրկի նրան Տերը կպահեն նրան եւ կապրեցնեն նրան նա երանելի կլինի երկրի վրա Իս ճշտամիների ցանկությունը դու ես մատնի նրան Տերը կը մխիթարէ նրան տկարության անկողնում։ Դու նրա բոլոր անկողինը կը փոխես իր հիվանդության ժամանակում։ Ես ասացի. Տեր, ողորմիր ինձ եւ բժշկիր իմ անձը, որովհետեւ քո առաջին մեղանչեցի։ Իմ ճշտամինները չար են խոսում ինձ վրայ, ասելով՝ նա երբ կը մեռնի եւ անոնա կը կործչի։ Եւ եթե մին է ինձ տեսնելու է գալիս, ունայնություն է խոսում։ Ներածիր քնանորենությունը հավաքում Իրանում եւ դուրս է գնում ու ասում ուրիշին ինձ ատողները միասին փսփսում պս են ինձ վրա եւ չարություն են հնարում ինձ դեմ անորենության բան հասավ նրա վրա եւ որ վայր ընկնի այլևս վեր չի գնա իմ հաթուկ բարեկամ մարդն էլ որ նրան հուսացա որ իմ հացը ստում էր ոդը բարձրացրեց ինձ վրա բայց դու տեր ողորմիր ինձ եւ կանգնեցու ինձ Եվ ես կհատուցանամ նրանց։ Սրանով ճանաչում եմ, որ դու ինք հաճություն ունես, որ թեշնամիշ չբարձենա ինձ վրա, բայց դու ինձ կպահպանես իմանարատության մեջ, եւ ինձ քո երեսի առաջին կգանկնես հավիտյան։ Օշնյա լինի տերը։ Իսրայելի Աստվածը հավիտենից ոչ ավիտյանաս։ Ամեն եւ ամեն։ Սաղմոս 42-րդ։ Ինչպես որ յղջերուն փափագում է ջրերի արուները, Իմ բەسալ իմ անձը փապակում է քեզ, ո՛վ Աստված։ Իմ անձը ցարավ է Աստծուն, կենցանի Աստծուն։ Երբ կգամ եւ նրա իրəsi առաջին կերևամ, իմ արտասուքն ինձ հաց եղավ ցերեկ եւ գիշեր, որ ինձ ամեն օր ացում են։ Ո՞ր է քո Աստվածը։ Ես այս բաները հիշում եւ իմ հոգին թափում եմ ինձանով որ բազմության հետ ants kenam gnam նրանց հետ ոչ ավստոտ ու նտոնախմբող ամբոխի հետ օրնության եւ գովասանության զայնովը ինչու է ստրտում ով իմ անձը եւ շփոթված է ինձանոм աստուն հուսացիր որովհետեւ ել կգոհանամ նրանից որ իմ երեսի փրկությունն է ով իմ աստված իմ անձը դրտում է ինձանոм ծրա համար հիշում եմ քես հորդանանի երկրիցը եւ հերմոնիցը եւ փոկրсарիցը Անդունդն անդին կնքանում է կողորձանքների ձայնովը, կող ամեն կողակների եւ ալիքները անց ընկenum ինձ վրա։ Ձերեկը դերը պատվիրում է իր ողորմությունը, եւ դիշերը օրտնությունը ինձ հետ կլինի։ Աղօթքը զդեպի կենաց աստվածն է։ Ասում եմ աստծուն. Օվ ին դեմ, ինչու մռացար ինձ։ Ինչու սկա որ գնամ ես ճշնամիի նեղացնելու համար։ Ին ոսկորները փշրվելis իմ թշնամիներն ինձ դեռ նախատին քելեն դալիս։ Եվ ամեն օր ինձ ասում, թե ո՞ր է քո Աստվածը։ Ինչու ես տրտում, ո՞վ իմ անձը։ Ինչու ես շփոթված ինձ անում։ Աստուն հուսացիր, որովհետև ել կգոհանամ նրանից, որ իմ երեսի փրկություն եւ իմ Աստվածն է։ Ծաղմոս 43-րդ։ Դատաստան արայից ո՞վ է Աստվածը։ Եվ իմ իրավունքը հաստատիրան սուրբ ազգիդեմ։ Նենգավոր եւ անիրավ մարդիցը փրկիր ինձ, որովհետեւ դու ես իմ զորության աստվածը։ Ինչու ես ինձ դեն գցում։ Ինչու սկա որ գնամ ես ճշնամիին երացնելու համար։ Ուղարկիր քո լույսը եւ քո ճշմարտությունը։ Նրանք առաջնորդեն ինձ եւ տանեն ինձ դեպի քո սուրբ սարը եւ դեպի քո բնակարանները։ Եւ վեսմտնեմ դեպի աստծո սեղանը իմ ուրախության եւ ծնծության աստծո մոտ։ Եւ գոհանամ քեզանից քնարով՝ ո՛վ աստված, իմ աստվածը։ Ինչու ես ծտրտում, ո՛վ իմ անձը, եւ ինչու ես շփոթված ինձանոм։ Աստուն հուսացիր, որովհետեւ ել քե կոհանամ նրանից, որ իմ երեսի փրկությունը եւ իմ աստվածն է։ Զարմոս 44-րդ։ Ո՛վ աստված, մերականձներով էլսեցինք մեր հայրերը պատմեցին մեզ այն ցործը որ դու գործեցիր նրանց օրերում այն առաջի ժամանակներում мире, դու քո ձեռքով հեթանոցներին դուրս հանեցիր եւ նրանց տնկեցիր չարչարեցիր ասգերը եւ նրանց փրեցիր որովհետեւ ոչ թե իրանց սրովը ժարանգեցին երկիրը եւ ոչ իրանց բազուկը ཕրկեց իրանց այլ քո աճը եւ քո բազուկը եւ քո երեսի լույսը որովհետև հավանեցիր նրանց դու ես իմ ཐակաւորը ո՞վ աստված հրամայեցիր Հակոբի փրկությունների համար քեզանով գետինը գցեցինք mert աշնամիներին քո անունովը գող տվինք մեզդեմ վերգենուղերին որովհետև ես իմ աղեղին չեմ հուսացել եւ իմ սուրը չէ փրկում ինձ այլ դու ես փրկում ես mert աշնամիներիցը եւ ամոթես անում մեզաթողներին Աստծո կը բարձենանք ամեն օր եւ քո անունիցը կը ցնանանք հավիթյան։ Բայց իմա դեն գցեցիր եւ ամոթարիջ մեզ։ Եւ չես դուրս գալիս մեր ձորքի հետ։ Դու մեզ յետես դարձնում ծշնամիիցը եւ մեզ ատողները հապշտակում են մեզ իրանց համար։ Դու արիջ մեզ, որ ոչխարի պես կերակուր լինենք եւ ծրվեցիր մեզ հեթանոցների մեջ։ Ծախեցիր քո ժողովուրդը ոչինչ փողով։ Եվ չարը ստացար նրանց գնովը։ Դու մեծ նախատին քես դնում մեր հարավաների առաջին։ Ծաղր եւ հայտարակություն մեր չորս կողմում լինողների առաջին։ Դու մեզ առակ ես դնում հեթանոստերի մեջ եւ գլուխ շարժելու պատճառ ազգերի մեջ։ Ամեն օր իմ նախատինքը իմ առաջինն է եւ իմ երեսի ամոթացածքում է ինձ։ Նախատողի եւ հայհոյողի ձայնիցը, թշնամին եւ վրեժխնդրի երեսիցը։ Այս մենը եկավ ինձ վրա եւ քեզ չմոռացանք եւ քո ուխտը չքանդեցինք։ Մեր սիրտը իդ չդ չդարձավ եւ մեր գնացքը չծրվել Քո ճանապարիցը։ Թեև փշրեցիր մեզ ճակալների տեղումը եւ ծածկեցիր մեզ Մահի Շուկովը։ Եթե մոռացած լինեինք մեր Աստուանունը եւ մեր ձերքերը մկնած լինեինք դեպի Օտար Աստված։ Չէ որ Աստված կքններ այս բանը։ Որովհետև նա գիտե սրտի գախնիկները։ Բայց ամեն օր սپانվում են քեզ համար։ Եվ մορտվելու ոչ խարիպես են համարվում։ Զարթնիր։ Ինչու ես քնած օվտեր։ Վեր կաց, դեն մի գցիր սփռ։ Ինչու ես թագցնում քո երեսը։ Եվ մորանու մեր խղճությունն ու նեղությունը, որովհետև մեր անձը խոնարվեց հողի մեջ եւ մեր փորը երկրին կպավ։ Վեր կաց մեզօքնության։ Եվ քրկիր մեզ քո ողորմության համար։ Ծաղმოს 45-րդ։ Սիրտս բարի խոսքե դե բխում։ Ես ասում եմ, թե քե իմ քերթվածը թակավոյի համար է։ Իմ լեզուն ճարտար دەպրիգրիչն է։ Դու մարդկանց 4-իներից ղեգեցկագույն ես։ Շնորհք եཐապված քո շերթունքների վրա։ Զրահամար դե Աստվածօրհնաց քեզ Հավիթյան։ Սուրթ մեջ կդկապիր ով հզոր նայ քո պատիվը եւ քո парքը եւ քո պարկովը հաջողվիր եւ ձի հետ իս ճշմարտության եւ հեզության եւ արթարության համար եւ քո աճ ձերքը թող ահա որ բաներ սովորեցնակես քո ները սրված են ազգերը քո տակ նենանկնում նրանք թակավորի ճշտամիների սիրտն են մտնում ո՛վ աստված քո հորատորը հավիտենից կա քո թակավորության գավազանը ուղիղ գավազանը Դու սիրում ես արթարությունը եւ ատում ես անորենությունը։ Սրա համար ով աստված։ Ո՞ոծեց քեզ քո աստվածը ուրախության յուղով ավելի քան քո ընկերներին։ քո հանդերձները իսպար զմռ ու եւ հալվե է եւ կասիա են։ Փողոսքրիա պալատներից է ուրախացնում են քեզ նվագարանով։ Թագավորների աղջիկները քո պատվականների մեջ են։ Թագուհին կանգնած է քո աճկող մա ոփիրի ազնի voskiev-ը։ Լսիր աղջիկ Եվ թես խונարեցու քո ականջը եւ մորացիր քո ժողովուրդը եւ քո հորտունը եւ ապա թակavorը կցանկանahooks գեղեցկությանը որովհետեւ նա է քո Տերը երկրպագություն արա նրան եւ Տիրոսի աղջիկը անծայով կներկայնա կխնդրեն քո Երեսը ժողովրդի հարուստները թակavorի աղջիկը իսպարփարավոր է ներսումը նրա հանդերձը ոսկեհուրը Բաժուցյալ զարթարանքով ներս կտարվի թակավուրի մոտ։ Նրա յետևից է եկող աղջիկ ընկերները ներս կտարվին քեզ մոտ։ Ներս կտարվին ուրախությո՜նով եւ ցնցությունով։ Եվ թակավուրի պալատը կմտնեն։ Քո հայրերի տեղ քո ворթիկը կգլինին եւ իշխաններ կդնաց նրանց ամեն երկրի վրա։ Ես կհիշեմ քո անունը ազգից ոչ ազգ։ Սրա համար ժողովուրդները կփառավորեն քեզ Հավիդյանանս Հավիտենից։ Սարმოს 46-րդ Աստված ապավեն է մեզ համար եւ զորություն։ Նեղությունների մեջ նա շատ օգնական դտնուեցավ։ Սա համար չենք վախենա, թե եւ երկիրն անցնի եւ սարերը ծովին մեջ թեղը գծվին։ Թող գորան եւ երրան նրա ճուրերը։ Թող սարերը դողդողան նրա ուրենալովը։ Բայց գետնի արուներովը կուրախացնե աստոքավակը։ Բարձրելուն սուրբ բնակարանները։ Աստված նրա մեջ է, նա չի շարժվի։ Աստված օգնություն կան է նրան առավոտանց կանող։ Հեթանոսները խրովեցին եւ թակավորությունները շարժվեցին։ Նայր ձայնը տվավ եւ երկիրը հալվեցավ։ Զորածտերը մեզ հետ է։ Հակոբի Աստվածը մեզ համար ապաստան է։ Եկեք եւ տեսեք ծիրոջ գործերը, որ ավերմունքներ անում երկրի վրա։ Որ դա <th>դարեցնում է պատերազմները ոչ թե երկրի ցայրերը։ Փշումը աղեղները կոտրատում են իզակները եւ կարքերը ayrում է գրակով Դաթարեցեք եւ ճանաչեցեք, որ ես եմ աստված։ Բարձր կլինիմ հեթանոսների մեջ, բարձր կլինիմ երկրի վրա։ Զորած տերը մեզ հետ է։ Հակոբի աստվածը մեզ համար ապաստան է։ Ծառმოს 47-րդ։ Ծապ տվեք, ամեն ժողովուրդներ։ Ձեր սոցիալն ցինով դեպի Աստված աղաղակեցեք, որովհետև Տերը բարձրալի և ահաւոր է, մեծ <th>ակաւոր է ամեն երկրի վրա։ Նա ժողովուրդերին մեծ ճակնագցում եւ ազգերին մեр votes-ների ներքևը։ Նա մեզ համար ընտրում է մեր ժառանգությունը, Հակոբի փառավորությունը, որ նրան սիրում է։ Աստված բարձրանում է ցնցության օրդնությունով։ Տերը փողի ձայնով։ Սաղմոս ասացեք Աստուծո։ Սաղմոս ասացեք մեր Թագավորին, Սաղմոս ասացեք, որովհետև Աստված ամեն երկրի Թագավորն է։ Իմաստության երգ սաղմոսեցեք։ Աստված Թագավոր է հետանոցների վրա։ Աստված նստում է իր սրբության աթոռի վրա։ Ժողովուրդների իշխանները հավակվում են։ Աբրահամի ազծոյժը որովհետև երկրի վahananները Աստունն են։ Նա շատ բարձրացավ Սարգմոս 48-րդ։ Մեծը ծերա եւ շատ ողնեալ։ Մելաստոս քահակոմը իր Սուրբ Սարի վրա։ Գեղեցիկ բարձրություն, բոլոր երկրի ուրախությունն ասիոն Սարը։ Հյուսիսի կողմումը մեծ թակավոյի քաղաքը։ Աստված հայտնի է նրա պալատներում իբրև ապավեն։ Որովհետեւ ահա թակավորները ժողոյվեցան եւ իրար հետ անց կացան։ Նրանք տեսան եւ զարմացան շըպոտվեցան եւ շուտով փախան դողալը բռնեց նրանց այնտեղ եւ սաստիկ ցավ ինչպես ծննդկանի դու արևելյան հողով փշում ես թարսիսինա վերը ինչպես որ լսեցինք այնպես էլ տեսանք զորած ծիրոջ քաղաքումը մեր աստծո քաղաքումը աստված հաստատում է նրան ոչ մի չև հավիտյան ո՛վ աստված մենք մտածում ենք քո ողորմության վրա քո տաճարի մեջ Ինչպես კანունը ով աստված այնպէս էլ քո գովութիւնն է ոչ միեւ երկրի ցայրերը արդարութեանով լիքն է քո աճը թող ուրախ լինի 시온 սարը եւ հูดայի աղջիկները ցնցան քո դատաստաններովը գնացեք 시ոնի չորս կողմովը եւ նրան շրջապատեցեք համարեցեք նրա աշտարակները ուսադրություն արեք նրա բերթերին քննեցեք նրա պալատները որ պատմէկ գալուազգին Թե դե այս ոստվածն է, մեր ոստվածը միշտ եւ հավիտյան։ Սակառաչնուր թեմես, ինչեւ իմա։ Սաղմոս 49-րդ։ Լսեցեք այս՝ ով ամեն ժողովուրդներ եւականջ ձրեք, ով աշխարհի բոլոր բնակիչներ։ Հասարակում էց մարտիկ, հարուստ եւ աղքատ ամենեքյան։ Իմ բերանը պիտի իմաստություն խոսի եւ իմ սրտի խորութը իմացողություն։ Ես առակ, իմ ականջը կխոնարեցնեմ դեպի արակ եւ քնարով կանամ իմ խրտին խոսքը Ինչու վախնամ ես ճարորերումա թե իմ խորամանկ թշնամուի անօրենությունը պատում է ինձ որ նրանք իրਾਂց ապրանքներին են հուսացած եւ իրਾਂց մեծ հարստությունովն են բարձenum Մարտը չէ կարող իր եղբորը եղ ཕրկել եւ ոչ նրա ཕրկանքը տալածցուն որովհետեւ թագ է նրանց անձերի ཕրկանքը Գդաթարի, եվ Հավիցյանը դա դաթարի։ Թեև Հավիցյան ապրի եւ ապականություն չտեսնե, որովհետեւ տեսնում է, որ իմաստունները մեռնում են, ինչպես որ հիմարներն ու անմիտներն են կորչում։ Իվ իրանց հարստությունը ուրիշներին թողու։ Նրանց միտքը սա է, թե իրանց տունը հավիցյան է, իրանց բնակությունը ազգից ոչ մի չվասք։ Նոքա իրանց անունովը կկանչվին երկիրներումը։ Բայց մարդը սポットվի մեջ չմնում նաման է անասուներին, որ կորչում են։ Սա է նրանց ճանապարհը, որ հիմար են, եւ նրանց հետեւողները հավանում են նրանց խոսքին։ Ոճխարների պես գերեզմանի մեջ են մտնվում։ Մահը նրանց հովիվն է, եւ ուղիղները առավոտանց կտիրապետեն նրանց։ եւ նրանց կերպարանքը մաշվի գերեզմանումը իրանց բնակարաններից դուրս։ Բայց Տերն իմ անձը կփրկի գերեզմանի ձեռքիցը, որովհետեւ նա ընթանում է ինձ։

նեմոնե անասուններին որ կորչում են։ Սաղմոս 50-րդ։ Աստվացների աստվածը Եհովան խոսում է եւ կանչում է երկրին արևելքիցը մինչեւ արևմուտքը։ Սիոնի միջիցը գեղեցկության կատարելությունիցը Աստված փայլում է։ Մեր Աստվածը կգա եւ լուրջի կենա։ Նրա առաջին փչացնող կրակ եւ նրա չորս կողմովս աստիքմրիկը նա կանչում է երկնքին վերևիցը եւ երկրից որ իր ժողովրդին դատ է ժողովեցեք ինձ մոտ իմ սրբերին որ ինձ հետ ուխտրին զոհով եւ երկինքը կը պատմէ նրա արթարությունը որով հետեւ աստուած դատաւոր է լսիր իմ ժողովուրդ եւ ես խոսիմ ո վիսրայել եւ ես վկայութիւն տամ քեզ ես, ես եմ աստուած քո աստուածը Քո փարախների համար քեզ չեմ հանդիպանում։ Եվ քո ողջակեզները միշտ իմ առաջին են։ Քո տանից նարչար չեմ առնում, եւ ոչ այծեր քո փարախներիցը, որովհետեւ իմն են Անտարի ամեն գազանները եւ հազարավոր սարերի անածունները։ Ես գիտեմ սարերի բոլոր թրճունները եւ վայրի գազաններն իմ առաջին են։ Եթե սովածանամ, քեզ չեմ ասի որովհետև իմն է աշխարհքս եւ նրա լիութիւնը միթը ես արչարների мизկուտ ե եւ այծերի արյուն կխմեմ պատարակիր աստուն գոհութոն եւ վճարիր բարսյալին քո ուխտերը եւ քանչին ինծնեգության օրումա եւ ես կազատեմ քեզ եւ դու կփարաբանես հա ինձ բայց ամբարեշտին ասում է աստված քեզինչ որ դու իմ հրամանները պատմում ես եւ իմ ուխտը բերանը տեսառնում եւ խրատնատում ես Եվ իմ խոսքը քո կո հետի կողմնասկցում։ Եթե գող ես տեսնում, նրա հետ ես գնում։ Եվ քո բաժինը շնացողների հետ է։ Բերանը ճարության է տալիս, եւ լեզուտ նենգություն է հնարում։ Նստում աս եւ իխբորը դեմ հակարակ խոսում։ Քո մոր որդի վրա բամբասանք ես անում։ Այս բաներն արիր դու, եւ ես լուրքացի։ Գարցացիր թե ես ել քեզ նման եմ, բայց կհանդիմանեմ քեզ եւ քո աչքի առաջին կդնեմ։ Մի դարեկայ էս, ով ասսուն մորացողներ։ Մի գոցա ես հաշտակեմ, եւ ոչ ոք չլինի, որ փրկե։ Գողություն պատարակ մատուցանողը փառավորում է ինձ։ Եվ ով որ իր ճանապարհին զգուշանա, նրան ցույց կտամ աստծո փրկությունը։ Սաղմոս 51-րդ։ Որ میر ինձ աստված, քո ողորմութիւն տես, եւ քո մեծ ողորմութիւն պես ջնջիր իմ անօրենութիւնները։ Իսporl va inz imanorenutunitsə եւ sarpir inz imghkitsə որովհետեւ ես ճանաչում եմ իմ անորենությունները եւ իմ մեղքն ամեն ժամանակ իմ առաջին է մի միայն մի քեզ դեմ մղանչեցի եւ չարը քո աչքի առաջին գործեցի որ դու արդար լինես քո խոսքերում եւ մաքուր լինես քո դատաստանում ահայս անորենությունով եմ ծնվել եւ մեղքով հղացավ inz imայրը Ահա դու սիրում ես ճշմարտությունը երիկամունքներով եւ ծածուկտեղը իմաստություն կսովորեցնես ինձ սրփիրին զոբայով եւ ես մաքուր կլինի լվա ինձ եւ ջունից սպիտակ կլինի լսել ուրինց ծնցություն եւ ուրախություն թող ծնցան այն ոսկորները որ կոտրատեցիր երեսը թագցրուի մեղkerchief-ը եւ ինն բոլոր անօրենությունները ջնջիր սուրբ սիրտեղծ իր ինձանոմով ո՛վ Աստված եւ ուղիղ հոգի նորոգիրիմ ներսումը դեն մի գցիր ինձ քո երեսիցը եւ քո սուր փոխին մի վեր առնիր ինձանից դարցալ ծուր ինձ քո բերկության ուրախությունը եւ կամավոր հոգովը հաստատիր ինձ ապա անորեններին կսովորեցնեմ քո ճանապարները եւ մեղավորները յետ կդառնան քեզ մոտ փրկիր ինձ արյունիցը ո՛վ Աստված Իմ փրկության աստվածը եւ իմ լեզուն կփարաբանեք օർത്തարությունը Տեր, բացարայ իմ շրթունքները եւ իմ վերանը կպատմեք օգովությունը որովհետեւ դու պատարակ չես ուզում, եթե ոչ ես կտայի քեզ։ Երբ ողջակեզներ ինչ ես ասանու, աս սա ընդունելի պատարակները կոտրված հոգին է։ Կոտրված ու փշրված սիրտը դու ճես անարգի ով աստված։ Բարի արասիոնին քո հաղծությունովա։ Երուսաղեմի պարիսպները շինիր։ Այն ժամանակ հաճո կլինեն քեզ արթարության պատարակները, ողջագեձներն ու մտախները։ Այն ժամանակ արչարներ կմատուցան քո սեղանի վրա։ Սաղմոս 52-րդ։ Ինչ ես բարձնում ճարությունով, ով բռնavor։ Աստծո ողորմությունը ամեն օր կա։ Քո লেզուն ճարություն է հնարում, ինչպես սուրացելի նենգություն է գործում։ Դու չարն ավելի է սիրում քան թե բարին։ Սուտը ավելի քան թե ճշմարտություն խոսելը։ Դու ամեն կորուստ վերո խոսքը եւ նենգավոր լեզուն է սիրում։ Աստված ալ կգործանա քեզ հավիտյան։ Կղղլե եւ կհանե քեզ քո բնակարանիցը։ եւ քո արմատը կընցանիած երկրիցը։ եւ արթարները կտեսնեն եւ կվախենան եւ նրա վրա կցիծաղեն։ Ահա այն մարդը, որ Աստծուն իրանզորություն չարավ։ Աllis մեծ հարստությանը հусаցավ եւ իշխարությունովը հզորացավ։ Բայց ես կանաչացածի թիւնի նման եմ աստուտանը։ Ես աստծո ողորմություն եմ հусаցած հավիտյանս հավիտենից։ Ես քեզ պիտի գովեմ հավիտյան, որ դու այսար իր։ Եվ քո անունից սпасը, որով հետև բարի է քո սրբերի առաջին։ Սառմոս 53-րդ։ Անզգամն ասաց իր սրտում, թե Աստված չկա։ Նրանք ապականվեցան եւ ցարշելի անորենություն արին։ Ոչով չկա, որ բարինան է։ Աստված երկընքիցը մտիկ է, է անօմարտ կանց 4-րդների վրա, որտեսնե թե կլինի արդյոք մեկ իմաստուն, որ Աստծուն խնդրէ։ Ամենքը իդք հաշվեցան եւ միասին ամպիտանացան։ Բարի գործող չկա, մեկնալ չկա։ Մի թե չեն իմանում անորենություն գործողները։ Ու իմ ժողովուրդն ուտում են ինչպես որ հացը կուտեն եւ աստուն չեն կանչում այնտեղ վախենում են վախով ուր որ վաղ չկա որովհետեւ Աստված քեզ պատողների voskorները ծրվում է դուագոթ է սանում նրանց որովհետեւ Աստված դեն է գցում նրանց օ՜ թէ Սիոնիցը գար Իսրայելի փրկությունը երբ որ Աստված իր ժողովրդի գերությունը դարձնե այն ժամանակ Հակոբը կծնծա ու Իսրայելն ուրախ կլինի Սաղմոս 64-րդ Օվ Աստված քո անունովն ազատիր ինձ եւ քո զորությունովն իրավունք արա ինձ Օվ Աստված լսիր իմ աղոթքը ականջ դիր իմ բերնի խոսքերին որովհետեւ օտարները վեր կացան ինձ վրա եւ զորավորները խնձում են իմ անձը նրանք աստուն չեն դնում իրանց աչքի առաջին ահա Աստված իմ օգնականն է Ձերը պահպանում է իմ անձը նա ճարք դարձնա իմ ցշտամիների վրա քո ժշմարտությունովը կործսու նրանց ես օժար կամքով պատարակ կմատուցանեմ քեզ եւ քանոնը կգովեն ով դեր որովհետեւ բարի է որովհետեւ դու ամեն նեղությունից փրկում ես ինձ եւ իմաճը ուրախությունով նայում է իմ ցշտամիների վրա սառմոս 55-րդ ով աստված ականջ դիմ աղօթքին Եվ քես մի taxների մաղաչանկիցը մտիկ առ այծ վրա եւ լսիր ինձ որ մոլորված եմ իմ տրտմությունոմա եւ սուք եմ անում թշտամի ձեինից եւ ամբարեշտին հեղացնելուցը որովհետեւ անօրենությունն են է գցում ինձ վրա եւ բարկությունով հալացում են ինձ իմ սիրտը դողած ինձ անում եւ մահից արծափը անգավ ինձ վրա վախդո գեկավ ինձ վրա եւ սոսկում ծածկեց ինձ եւ ես ասացի Օվտը տեւ ունենա յաղավնի պես, որ թրչեի եւ հանքչեի, ահա կփաղչեի, կհերանայի, անապատումը կգենայի։ Կշտապեի, որ ինձ համարապաստան գտնեմ փothorկալից խամիիցը եւ մարկիցը։ Օվտը գործանիր, բաժանիր նրանց լեզոն, որովհետեւ անիրավություն եւ հակարակություն տեսակ խաղակումա։ Ցերեկ եւ ጊշեր շրջապատում են նրա 4 կողմովը նրա ապարիսների վրա անօրենություն եւ չարագործություն կան նրա մեջ անիրավություն կան նրա մեջ եւ խափելություն եւ զրկողություն չէ պակասում նրա փողոցներից որովհետեւ եթե թշնամին ինձ նախատինկտար կհամփրեի եւ եթե ինձ ատողը բարձենար ինձ վրա կթակչեին նրանից բայց դու ինձ հավասար մարդ ես իմ սրտակիցը եւ ին overline կամա որ մենք իրար հետ քաղցությունով խորուրթ ենք անում եւ աստություն են գնում ամբողի հետ Թող մահ հասնա նրանց վրա եւ կենթանի կենթանի խորտակվին դժողքի մեջ որովհետեւ չարություններ կան նրանց մնակարաններում է, նրանց ներսումը բայց ես դepi աստված կքանչեմ եւ տերը կփրկե ինձ իդիկուննո առա ոտը եւ կեսորին ողփում әм եւ հառաճում եւ նա կը լսէ իմ ձայնը նա խաղությունով կփրկե իմ անձը այն կրվիցը որ ինձ դեմ է որովհետեւ շատ են նրանք որ ինձ հետ, հետ են Աստված կլսէ եւ կնեղացնէ նրանց։ Նա որ վաղուց կա, որովհետեւ նրանք չեն փոխվում եւ Աստվանից չեն вахենում։ Իր зерքերը գծում է իր խաղախնդերների վրա։ Իր դաշինքը դրժում է։ Նրա բերանը յուղից ավելի կակուղ է, բայց կռիվքը նրա սրտումա։ Նրա խոսքերը ձեթիցն ավելի կակուղ են, բայց սրած թուր են։ Քո հոգն Աստծո վրա գցիր։ Եվ նախնամ կանաքես։ Նա թող չիտա, որ արثارը հավիտյան շարժ վիտերիցը։ Եվ դու ո՞վ աստված։ Ո๋այշ կգեցես նրան ապականության հորի մեջ։ Արյունդ հափող ունեն գա որ մարտիկը իրանց օրերը ոչ վքեսը չեն հասցնի։ Բայց ես քեզ եմ հուսացած։ Սառմոս 56-րդ։ Ո՞վ աստված ողորմինից, որովհետև մարտնից ուզում է կուլտալ։ Ամեն օր պատերազմելով նեղացնում է ինձ, թե շնամիկս ամեն օր կամենում են կուլտալ ինձ, որովհետև շատ են ինձ այդ ամբարտավանությունով գրիվանողները։ Ինչոր որ, որ վախենա, քես կհուսամ։ Աստծոս կգովեմ նրա խոսքը։ Աստուն ամ հուսացած, չեմ վախենա։ Ինչ կանե ինձ մարմինը։ Ամեն օր ծռում են խոսքերս։ Նրանց ինձ վրա արած բոլոր խորութները դեպի ճարությունն են։ Նրանք հավակվում են եւ թաք կենում։ Իմ ոտների հետքերին մտի կեն տալիս, որովհետեւ սпасում են իմանձին։ Միթը անօրենությունով փրկություն կլինի նրանց։ Բարկությունով վայր գցի ժողովուրդները, ո՛վ Աստված։ Իմ ճაფարիլը դու համարում ես։ Իմ արտասունքները դիր քո տքի մեջ։ Ահա նրանք կողգերքում են։ Այն ժամանակ իմ ծշնամիքը եդ կդառնան քես կանչած օրأس։ Այս ես գիտեմ, որ Աստված ինձ հետ է։ Աստծով կգովեմ նրա խոսքը։ Տերով կգովեմ նրա խոսքը։ Ես աստուն եմ հուսացած, չեմ վախենա։ Ինչ կանե ինձ մարդը։ Օ՜, Աստված, քո ուխտերն ինձ վրա են։ Գողության պատարակներ կմատուցանեմ քեզ, որովհետև դու իմ անձը փրկեցիր մահիցը։ Այո, votes-ը սկայթակղելուց է որ աստծո առաջին մանգամ կենթանաց լույսի մեջ։ Սաղմոս 57-րդ։ ᾱգուրմիր ինձ, ո՛վ ող Աստված, ᾱգուրմիր ինձ, որովհետև քեզ է հուսացած իմ անձը, եւ ես քո թվերի շուքին կհուսամ, ոչ քեզ որ ճարիկնանցնին։ Ես բարձյալ Աստծուն եմ կանչում, այն Աստուն, որ ինձ բարի է անում։ Նա կուղարկե երկնքիցը եւ կփրկե ինձ նա մոտ կան է նրան, որ ուզում էին զգուտալ։ Աստված ուղարկում է իր ողորմությունն ու ճշմարտությունը։ Իմ անձը առույցների մեջ է։ Ես ընկած եմ ぼց փճոխ մարդկանց worthinերի մեջ։ Նրանց ադամներն իզակ ու նետ են, եւ նրանց լեզուները սրած թուր։ Բարծացիր, ո՛վ Աստված, երկնքի վրա։ Քո փառքն ամեն երկրի վրա լինի։ Որո գայդ պատրաստեցին իմ ಕೈների համար։ Իմ անձը խոնարված էր փոսփորեցինի մ առաջին եւ իրան կնքան մեճը Սիերտես պատրաստ է օվաստված Սիերտես պատրաստ է Երկով կորտնեմ եւ սաղ մոսկասեմ Զարտնիր ին պարկ Զարտնիր սաղ մոսարան եւ քնար Ես կզարտնանամ կանու խարավոտած կգոհանամ քեզանից Տեր Ժողովուրդների մեճ Սաղ մոսկասեմ քեզ ազգերի մեճ Որովհետև քո ողորմությունը մեծ է ինձից երկինքը, և քո ճշմարտությունը ոչ ավੰպերը։ Բարծացիր, ո՛վ Աստված, երկնքի վրա, քո փառքը ամեն երկրի վրա։ Psalm 58-րդ։ Իրաวี մունջ արթարություն կը խոսիկ, ուղիղ դատաստան արեք ո՛վ მართկանց ворթիկ։ Անթակարակը սրտով անօրենություն է գործում։ Ձերձերքի անիրավությունը կշրով բաժանում է երկրի մեջ։ Անբարիշտները մոր արգանդից ծծուր են, որովայնիցը մոլորված են սուր խոսողները։ Նրանց ույնը նման է օծի ույնի, ինչպես խուլ իշ, որ իր կանջը խփում է։ Որ չլսե քախարդների ձայնին, այն թովջին, որ վարպետությամբ թովում է։ Օվ աստված, փշիր նրանց աճամները իրանց բերանումը։ Եվ արյունների մեծ ակրանները ջարդիր, օֆտեր։ Հալվի նրանք ինչպես ջուր, որ անդաթար գնում է, եւ երբ որ net գցեն, թոխլինին իբր բթացած, խխունջի պես լինին, որ հալվում է գնալից։ Կնոջ վիշացի պես, որ արևը չտեսնան։ Դեր ձեր կացաները վառված փուշիտակությունը չիմացած, թե հումը թայրվածը մրգիցը տարվին։ Արթան ուրախ կլինի, երբ որ վրեժխնդրությունը կտեսնե։ Իր votes-ները կլվանա Անբարեշտի Արյունովը։ Եվ մարդիկ ասեն. Իրաви որ բարձք կա արթարի համար։ Իրաви որ կա Աստված դատավոր երկրի վրա։ Սաղմոս 59-րդ։ Փրկիր ինձ իմ ճշնամիներիցս, իմ Աստված։ Ապրեցու ինձ նրանցից, որ վերկացան ինձ վրա։ Փրկիր ինձ անօրենություն գործողներիցս եւ արյունահեղ մարդկանցիցս, ապրեցու ինձ։ Որով վերテվը հաթակում սпасում են, որի ման ձբռնեն։ Զորեղները ժողովում են ինձ վրա առանցի մանորենության եւ առանցի մեղքի, օֆտեր։ Առանցի մանորենության վազում են եւ պատրաստվում։ Զարթնիր, որ առաջը զգաս եւ տես, իսկ դու, օֆտեր, զորած Աստված, Իսրայելի Աստվածը, վերկաց որ ամեն հեթանոցներին աիցելես։ Մի ողորմիր ոչ մի անօրենություն գործողի։ Իրիկոնը ետ են դառնում եւ ворնում ինչպես շուն եւ քաղաքումը շուր են գալիս։ Ահա վայրը հաչխոսում են իրանց բերանովը։ Սրեր կան իրան շրթունքներում, որով հետեւ ասում են՝ «Ով կը լսէ։ Բայց դուտեր, կծիծաղես նրանց վրա եւ ծաղր կանես այդ ամեն հեթանոստերին»։ Ով իմ զորությունը քեզ եմ մտիկ տալիս, որովհետեւ Աստված է իմ ապավենը։ Իմ ողորմության Աստվածը ինձ կդիմավորէ։

Եվ գիտենան, որ Աստված սիրում է Հակոբի մեջ ոչ միայն երկրի ցայրերը։ Իրիկունը յետ են դառնում եւ ողնում ինչպես շուն, եւ քախակումը շուր գալիս։ Նրանք thapiարում են ուտելու համար, եւ եթե չեն կշտանում, տրտընջում են։ Բայց ես կործնեմ քո կո զորությունը, եւ առավոտանց կփարաբանեմ քո ողորմությունը, որով հետեւ դու պահապան եւ ապավեն եղար ինձ ինձնեղության օրը։ Ով իմ զորություն։ Քես սաղմոս գերքեմ, որովհետև ո՛վ Աստված, դու ես իմ պահապանը եւ իմ ողորմության Աստվածը։ Սաղմոս 60-րդ։ ո՛վ Աստված, մեզ դն գցեցիր, ծրվեցիր մեզ, բարկացար։ Եդ դարձիր դեպի մեզ, դու դողացիր երկիրը եւ նրան պատարացիր։ Բժշկեցիր նրա կոտրածը, որովհետև երերում է։ Խիստ բանցույցը վիր քո ժողովրդին։ Խմելտով իր մեծ ծմրության գինի։ Բայց քեզանից փահացողներին դրó շակ տվիր, որ ճշմարտության համար բարձրացնեն։ Որ քո սիրելիքն ապրին, թող քո աչը փրկե եւ լսիր ինձ։ Աստված խոսեց իթ սուրբ տեղումա. Ես կցնցամ, սյուխեմա կбаժանեմ եւ սոկքով թովիտը կչափեմ։ Իմն է գաղադը եւ իմն է մանասեն։ Եվ եբբե իմ գልխի զորությունն է եւ հուդան իմ գավազանն է մովադն իմ լվանալու ոմանն է իմ կոշիկը եդով մի վրա կգծեմ ով փրաշտացիների երկիր ցնծա ինձ համար ով կտանի ինձ ամուր քղակ ով կառաջնորդ թէ ինձ եդո, ոչ մի չեդո Որովհետև մարտի օկնությունը փուչ է մենք Աստծոյ զորություն կգործենք եւ նա կող կտա մեր ճշնամիներին Սաղմոս 61-րդ Օվ Աստված լսիր իմ աղաչակը մատի կարա իմ աղօթքին երկրի ծայրից հանչում եմ դեպի քեզ երբոր սիրտս թուլանում է առաջնորդիր ինձ այն վեմին որ ինձանից բարձր է որովհետև դու ես իմ ապավենը Զորավոր աշտարակ ծշնամիի դեմ ես քո խորանում եկ բնակվիմ հավիթյաններով քո թևերի ցածկույտի տակ կապավինի որովհետև ով աստված դու լսում ես իմ ուխտերը եւ տալիս ես ինձ քո անունից վախեցողների ժառանգությունը օրերս ավելացնում թակavorի օրերի վրա եւ նրա տարիները ազգից ոչ ազգիպես նա հավիթյան կմնա աստծո առաջին ողորմություն եւ ճշմարտություն պատրաստիր որ պահեն նրան ուրեմն քո անունին հավիտյան սաղ մոսկացը որ իմ ուխտեր նորեցոր վճարեմ սաղմոս 62-րդ իրավի որ իմ անձը լուրու մունջ սпасում է աստուն նրանից է իմ փրկությունը իրավի որ նա է իմ վեմը եւ իմ փրկությունը իմ ապավենը որ խիստ չշարժվի

Իրաւի որ նա է Իմ Վեմը, Իմ Փրկությունը, Իմ ապավենը, ես չեմ շարժվի։ Աստոմոդե Իմ փրկությունը եւ Փարքը։ Իմ զորութիւն Վեմն ու Իմ ապավենը Աստոմոդե։ Հուսացեք նրան ամեն ժամանակ, ո՛վ ժողովուրդներ։ Ցապեցեք ձեր սրտերը նոր առաջին։ Աստված մեր ապավենն է։ Իրաւի որ հասարակ մարդիկ նունային են եւ մեծամեծ մարդիկը սուտ։ Երբ որ կշրի մեջ դրվին Նրանք ամեն ունայնությունից ավելի թեթև են։ Մի հոսակարծահարության եւ զոր հույս մի դնակ հավշտակության վրա։ Եթե հարստությունը շատանա, սիրտ մի դնակ նրա վրա։ Աստված մի անգամ խոսեց, ես երկու անգամ լսեցի այս, թե Զորոյցն աստուն է։ Եվ ո՞նն է ողորմությունը տեր, որովհետև դու մարդին հատուցում կտաս նրա գործերի պես։ Սաղմոս 63-րդ Overstfahrt՝ դու ես իմ ոստվացը, առավոտանց քեզ եմ մังգալիս։ Հոգիս ցարավ է քեզ համար։ Մարմինս քեզ է ցանկանում ցամաք եւ ցարավ երկրում, ուր որ ջուր չկա։ Այնպես սրբութիան տեղումն այեցի քեզ, որ քո զորությունը փարք դեսնեմ, որովհետեւ քո ողորմությունը լավ է քան թե կյանքը։ Իմ շրթունքները սպիտիգով են քեզ։ Այսպես կորտնեմ քեզ իմ կյանքում։ Կորնովակը բարձրացնեմ իմ зерքերը։ Իմ կյանքը կը կշտանա ինչպէս ճարպով եւ բարարթությնով, եւ իմ ಬೇրանը կոչնէ քեզ ուրախ շրթունքերով։ Երբոր քեզ հիշում եմ անկողնում աս, դիշերվան պահերումը քեզ վրայ է մտածում, որովհետեւ դու ինծ օկնություն ըղար, եւ ես կացնձամ, և ենքնում, քո թևերի հովանավորութեան տակ կը ծնծամ։ Իմ անձը ինքն քո յետևիցն է ընկնում, քո աճը հաստատ պահում է ինձ։ Բայց նրանք իմանձի կորուստն են ուզում։ Վայր կնկնան երկրի խորերի մեջ։ Սրիձերը կմանտնվին, ճակալների բաժին կլինին։ Բայց Թակավորն աստրով կուրախնա։ Կպարծենան բոլորներնով երթումանողները, որովհետև կխփվի սուր խոսողների بەرանը։ Սաղմոս 64-րդ։ Օվ աստված, լուսիլիմ զայնա, հիես կանգատելիս։ Պահիր իմ կյանքը թշնամիյա հիծը ծածկեր ինձ ճարերի ժողովքիցը անօրենություն գործողների ամբոխիցը որ իրancs լեզուները սրում են thuri նման եւ պատրաստում են իրancs net-ը այսինքն դառն խոսքը որ թակուն գցեն անմեղի վրա հանկարծակի գցում են եւ չեն վախենում ճարբանը զորավոր են անում իրancs համար խորհրդակցում են որ թակուն որոգայտներ դնեն եւ ասում են ով կտեսնա նրանց Նրանք անօրենություններ են խորհում եւ ասում կատարեցինք։ Հնարը հնարված է։ Մարտիս ներսը եւ սիրտը խորը։ Բայց Աստված նետ կգցի նրանց վրա հանկարծ։ Խոս կլինի նրանց։ եւ նրանց լեզուն վեր կգցի իրանց մեկը մյուսին վրա։ Ամենքը որ կտեսնեն նրանց կփախչեն։ եւ ամեն մարտի կվախենան եւ աստուգորձքերը կպատմեն։ եւ նրան արածը միթ կկառնեն։ Արդարն ուրախ կլինի Տերով եւ նրան կհուսա եւ կբարձենան ամեն սրտով ուղիղները։ Ծաղմոս 65-րդ։ Ո՞վ աստված կհիспоասու մը հանդստությունով օշնաբանություն Սիոնի մեջ եւ կես ուխտ են հաճոցանում։ Դու լսում ես աղօթք ամեն մարդին քեզ մոտ է գալիս։ Անօրենությունները զորացան ինձ վրա։ Պայռամբարշտությունները դե դու քավում ես։ Երանի նրան, որ դու entrում ես եւ ընթանում, որ քո սրահումը բնակվի։ Թող կշտանանք քո տան Սուրբ Տաճարի բարիքներովը։ Զարխրելի կերպով արդարությունը, ով կպատասխանես մեզ, ով մեր փրկության Աստված։ Որ երկրի ամեն ծայրերի եւ ծովի հերը ворտեղերուն բնակողների հույսն ես։ Որ սարերը հաստատում է իր կարողությունովը եւ զորություն է հակած, որ ծովի ձայնը ցածացնում է, նրա ալիքների ձայնը և ազգերի խրովություննա։ Որքո նշաններիցը վախենան երկրի ցայրերումը բնակողները, որ ուրախացնում ես Արարատյան եւ Իրիկվան յելքը։ Դու տեսս ես գալիս երկրին եւ խմեցնում ես նրան, շատ հարստացնում ես նրան։ Աստոգետը լիքն է ջրով։ Ցորեն ես պատրաստում նրանց համար, որովհետեւ այսպես պատրաստեցիր նրան։ Դու խմեցնում ես նրա ակոսներին, ցածացնում ես նրա վարածը։ Անձևով կակացնում էս նրան, եւորթնում է նրա բուսածը։ Դու պատակում էս տարին քո բարիկներովը, եւ քո հետքերը પરાրտություն են կատեծնում։ પરાրտ են անապատի դաշտերը, եւ բլունները ծնծություն են հակած։ Արոտները հակված են ոչխարներով, եւ հովիտները ծածկված են ծորենով։ Աղաղակում են ծնծությունով եւ երքում։ Ցար Մոսկվա 26-րդ Ծնծությունով աղաակեցեք դեպի Աստված ո՞վ ամեն երկիրներ Սաղմոս ասացեք նրա Անունի փառքին Փառավոր արեք նրա գովությունը ասացեք Աստծուն Ինչ զարմանալի են քո գործքերը Քո կո մեծ զորության համար քո ծշնամիները կշողոքորթեն քեզ Ամեն երկիր քեզ երկրպագություն պիտի տա եւ Սաղմոս ասեք ես Սաղմոս ասեք ո անունին Եկեք եւ տեսեք Աստուցորձերը Նա ահาวոր էր գործկերովը մարդկանց վորտկանց վրա։ Ծովը ց համակի փոխեց։ Գետի միջովն անցកացավ ոթով։ Այնտեղ մենք ուրախ եղանք նրանով։ Նա տիրապետում է Իրուժովը Հավիթյան։ Նրա աչքերը նայում են հետանոստների վրա։ Աբստանվածները թողչու բարձրանան։ Ով ժողովուրդներ, օրթնեցեք ինձ ոսուն եւ լսել տվեք նրա գովության ձայնը։ Նա մերան zinc-ը պահում է կյանքի մեջ։ Եվ թող չէ դալիս որ մեր ոտներս հասանին որովհետև դու փորձեցիր մեզ ո՞վ աստված քնեցիր մեզ ինչպես որ արծաթը քնվումը դու մոծրիչ մեզ որոգայթի մեջ ցանր բերդրիշ մեր մեջքի վրա մարտիկ հետ ծրիշ մեր գլխի վրա գրակի եւ ջրի մեջ, մեջ մտանք եւ դու խանեցիր մեզ արատության տեղ ես ողջակեզներով կոտունը կմտնեմ կհատուցանեմ քեզի ուխտերը որ իմ շրթունքները խոստացան Եվ Իմ բերանը խոսեց Իմ նեղության ժամանակ։ Բարարձ ողջակեզներ կմատուցանեմ քեզ խոयरी զոհի բուրմունքով։ Պատարակ կբերեմ արչարներ մոխազների հետ։ Եկեք լսեցեք ամենքդ, ամ որ Աստծոանից ողինում եք։ Եվ պատմեմ ձեզ ինչ որ հրաฝնա իմ անձի համար։ Ես կանչեցի դեպինա Իմ բերանովը եւ փարաբանություն կարիմ լեզվիտակ։ Եթե ես անօրենություն տեսնայի իմ սրտում Դերը չէր լսի ինձ։ Սակայն Աստված լսեց եւ իմ աղոթքի ձայնին մտի կարավ։ Օշնյալ է Աստված, որ իմ աղոթքը դեն չգցում։ եւ իր ողորմությունը ինձանից չի դարձնում։ Սաղմոս 67-րդ։ Աստված ողորմեմ ես եւ օրնեմ ես։ Նա փայլեցնե իր երեսը ում ես վրա, որ քո ճանապարհ ճանաչվի երկրումս եւ քո փրկությունը ամեն ազգերի մեջ։ Թող շեգովուրտները գոհանան քեզանից, ո՛վ Աստված։ Թող ամեն ժողովուրդները գոհանան քեզանից։ Թող շեգովուրտներն ուրախանան եւ ցնցան, որովհետեւ դու ժողովուրդերին դատում ես ողութunով եւ ազգերին առաջնորդում ես երկրի վրա։ Թող շեգովուրտները գովեն քեզ, ո՛վ Աստված։ Թող ամեն ժողովուրդները գովեն քեզ։ Երկինն իշ պատուղը տվավ։ Թող օրհնեմ ես Աստված, մեր Աստվածը։ Թող օրհնեմ ես Աստված Եվ նրանից ողանան երկրի ամեն ցայրերը։ Սաղմոս 68-րդ։ Թող Աստված վեր կենա, նրա թշնամիները ծրվին, եւ նրա երեսիցը փաղճեն նրան ատողները։ Ինչպես որ ծուխը փչանում է փչած ցու նրանց, ինչպես որ մոմը հալվում է գրակի առաջին, թող ամբարիշները կորչեն աստծո երեսիցը, բայց արդարները պիտի ուրախանան եւ ցնցան աստծո առաջին, եւ զվարճանան ուրախությունով։ Երկեցեք Աստուծո, սաղմոս ասացեք նրա անունին։ Ճանապարհ պատրաստեց քանապատի միջովը հեծացեգողին։ Եհա նրա անունը, եւ ծնծացեք նրա առաջին, որփերի հայր եւ որփի վարիների դատավոր է Աստված իր ծրբության տեղումը։ Աստված մինակներին բնակեցնում է տան մեջ, ղերիներին հանում է հաջողության մեջ, բայց ապստամբացները բնակվում են շորտեղում։ Օվ Աստված Դու քո ժողովրդի առաջից գնալիս, անապատի մեջ անց կենալիս, երկիրը դողաց, եւ երկինքը շախտ հապեց աստծո երեսիցը։ Այն ցինասառնel դողաց աստծո, իսրայելի աստծո երեսիցը։ Արարտությունների անձրև տեղացիր, ո՛վ Աստված։ քո ժառանգությունը, որ հոգնած էր, դու զորացիր։ քո ժողովուրդը բնակվեց այնտեղ։ քո քահքությունովը կերակուր պատրաստեցիր խեղճի համար, ո՛վ Աստված։ Տերը տալիս է խոսքը։ Ավետարանողները մեծ բազմություն են։ Զորությունների թակավորները կփախչոտեն, բայց տան մեջ բնակող քինը կбаժանե ավարը։ Երբ մակաղների մեջտեղներում հանգստանում եք, աղավնիի թևերը փայլում են արծաթով պատած, եւ նրանց փետուրները դեղին ոսկիով։ Ամենագարողը թակավորներին այն երկրումը ծրվելու ժամանակ փայլուն եղավ, ինչպես ձյուն撒խմոնումա։ Օvastosar, vasan, ով բարձր եւ par artsar։ Ով բարձր ցար էր։ Ինչու եք նախանձով նայում։ Սայն ծառն է որ Աստված նրան հավանեց նրա վրա բնակվելու համար։ Տերը հավիտյան կբնակվի նրանում։ Աստուո քարքերը երկու բյուր են՝ հազարապաթիկ։ Տերը նրան ցում է, Սինայումը, սրբության տեղումը։ Վերելար բարձր տեղերը, գերի արիր գերությունը։ Բարքեվներ արիր մարդկանց համար։ Եվ abstambvatsneri համար էլ, որ Աստված այնտեղ բնակվի։ Օշնյալը տերը օրęczոր։ Եթե բեր դնելու լինին մեզ վրա, Աստվածը մեր փրկությունը։ Աստված մեզ համար փրկության Աստված է, եւ Տեր Եհովան ազատում է մահից։ Սակայն Աստված կփշրէ շտամիների գլուխը, եւ նրանց մազոդ գագաթը, որ դնում են իրਾਂց անօրենությունների մեջ։ Տերն ասեց. «Басанից է իդ կդարձնեմ նրանց»։ Հովիանդունդից եդ կդարձնեմ, որ քո ոդը արյունով թրճես, եւ քո շների լեզուն ծշնամիներից նիր բաժին առնէ։ Տեսան քո գնացքը, ո՛վ Աստված, իմ աստծո, իմ Թագավորի գնացքը սրբության մեջ։ Առաջ երկեցողները գնացին, հետո նվագացները, <th>մբուկացող քույս աղջիկների մեջտեղը։ Ժողովուրդների մեջ օրհնեցեք դեր Աստծուն, Դուք, որ Իսրայելի աղբյուրիցն եք Այնտեղը փոքր Բենյամինն էրants տիրապետողը Հูดայի իշխաններն իրants խումբովը Զաբողոնի իշխանները Նեբթագիմի իշխանները Քո Աստվածը հաստատեց քո զորությունը Զորացու նրան ով Աստված, որ մեզ համար արարիր Քո տաճարի համար Երուսաղեմումը Թագավորներին անցակը վերան քես Սաստիր եղեգիգազանին արչարների ժողովքի ազգերի երինջների հետ որ երեսի վրա angk են արծաթի կտորներովը ծրվիր այն ազգերը որ քրիվեն կամենում իշխաններ կգան Եգիպտոսիցը եթով բացիկ իրանց ձերքերը կը մեկնեն դեպի Աստված ով երջի թակավորություններ երկեցեք Աստծուն սաղմոս ասացեք Տիրոջը նրան որ հավիտենից նստում է երկինքների երկնքի վրա ահա իր զայնովը զորավոր զայն կտա զորություն տվեք Աստծուն Նրա մեծ փառավորությունը իսرائیլի վրա եւ նրա զօրությունը ամբերի մեջ է։ Զարմանալի է սուրբության տեղումը, ո՞վ աստված, իսرائیլի աստվածը։ Նա զօրություն եւ կարողություն է տալի ժողովրդին։ Ոշնյալ է աստված։ Սաղմոս 69։ Ափրեսու ինց ո՞վ աստված, որովհետեւ ջուրեր ինձ չէվ իմ անձը հասան։ Խրβεցած է խիմեջ, որ հatak չունի ջրերի խորտեղը մտա եւ պատույտները ինձ քուլ են տալիս հոգնած եմ իմ աղաղակելովը գոկորտս ցամակեց աչկերս նվաղեցան աստծո մտիկտալով իմ գլխի մազերիցը շատացան այն զուր տեղաթողները զորավոր են ինձ կորցնելու զօթաշնամիներս ինչ որ չեմ հապշտակել նա պետք է վճարեմ ո՛վ աստված դու գիտես իմ հիմարությունը եւ իմ հանցանքները քեզանից ծածկված չեն Թող ինց համար չհամաչեն նրանք, որ կեսпасում են, ով դեր, զորած դեր։ Թող ինց համար ամոթ չլինին քես խնդրողները, ով Իսրայելի աստված։ Որովհետև ես քես համար համբերում եմ նախատինքի, ամոթ etztացքում եմ ին երեսը։ Օտար եղայիմ երբայրներին եւ անճանաչ իմ մոր ወրդք անցը, որովհետև կոտան նախանձ կերավ ինց, եւ քես նախատինք տվողների նախատինքներն ինց վրա անկան։ Լացամ լինում Իմ անձը ցոմ եպահում եւ նախատինք է լինում ինձ։ Ես իմ հանդերցը քուրջ չինեցի, առակ եղա նրանց։ Դռներումը նստողները զրույց են անում ինձ վրա եւ արփեցնող խմիճկներ խմողների խաղն են դարել։ Բայց ես աղոտ կեմանում քես, ով դեր, անցունելի ժամանակու, ովաստված, քո արադ ողորմության համար լսիր ինձ քո փրկության ճշմարտությունով։ Ապրեսրու ինձ ցэхիցը որ չթաղվի թող փրկվիմ ինձ ատողներիցը եւ խորջրերիցը թող ջրերի պատույտները չհապշտակեն ինձ եւ անդունդը կուլ չտա ինձ եւ հորն իր բերանը չխփե ինձ վրա լսիր ինձ դեր որովհետեւ լավ է քո խաղցությունը քո շատ փողրամությանպես նա ինձ վրա եւ երեսը դարծնիր, քո երեսը յեթմի դարձներ քո цаրայիցը որովհետեւ նեղցան մեջ եմ, եմ ես շուտով լսիր ինձ Մտեցիր իմ անձին, փրկիր նրան։ Իմ թշնամիների համար ապրեցս ու ինձ։ Դու գիտես իմ նախատինքը եւ իմ ամոթը, եւ իմ խայտարակությունը։ Իմ ամեն նեղացնողներն քո առաջին են։ Նախատինքը կոտրեց իմ սիրտը, եւ ես հիվանդ եղա։ Ցավակցության սпасեցի, բայց չկար։ Մխիթարիչների, բայց չեմ գտնում։ եւ գերակուրից մեջ թուն են դնում, եւ ծարավությանս մեջ քացախ են խմեցնում ինձ։ Նրանց ցեղանը իրանց առաջ շին որոգայց եւ հաջողության տեղ وارմ դառնա։ Նրանց աչքերը խավարվին, որ չտեսնեն եւ նրանց մեջը միշտ ողացու։ Թափիր նրանց վրա քո զար հուրանքը եւ քո բարգուցյան կրակը հասնա նրանց վրա։ Նրանց բնակարանը ավերակ լինի եւ նրանց տներումը բնակողջ լինի։ Որովհետեւ հալացում են նրան, որ դու զարկեցիր։ Եվ քո խոցվածներից havi համար պատմություն են անում։ Մեղք դիր նրանց մեղքի վրա, որ քո արդարությունը չհասնեն։ Կենաց կրկիցը ջնջվին նրանք եւ արդարների հետ չգրվին։ Բայց ես աղքատ եւ ցավով լիք եմ, ո՛վ Աստված։ Թող քո փրկությունը ապաշխանե ինձ։ Ես կգովեմ Աստուանուն երկով եւ կփարաբանեմ նրան գովաբանությունով։ Եվ այս ավելի հաճոկ լինի ጢրոճը, քան Պարարտիեզը, յեղջուրավորը եւ կճղակավորը։ Խեղճերը կտեսնեն կուրախանան։ Ո՞վ աստուն խնդրողներ, ձեր սիրտը կընթանան, որովհետեւ Տերը լսում է խեղճերին եւ իր ղերիներին չի անարգում։ Թող գովեն նրան երկինքն ու երկիրը, ծովերը եւ նրանց մեջ բոլոր ծերածողները, որովհետեւ Տերը կփրկես Սիոնը եւ Հուդայի քաղաքները կշինե։ Քա… Եվ կբնակվեն այնտեղ, եւ կժառանգեն նրան։ Եվ ծառաների ዛվակները կվայելեն նրան։ Եվ նրանوں սիրողները կբնակվեն նրանում։ Սաղմոս 70-րդ։ Օվ աստված, շուտարա, որ ինձ փրկես, Տեր, որ ինձ օգնես։ Թող ամաչեն եւ ամոթ լինեն իմ անձը խնդրողները, թող իེད་դ դառնան եւ ամոթ լինին ինձ չարուզողները։ Թող իրանք ամոթովը իեց դառնան նրանք, որ ինձ ասում են՝ վահ, վահ։ Թող ծնցան եւ ուրախնան քեզանով բոլոր քեզ խնդրողները, եւ քո փրկությունը սիրողները միշտ ասեն՝ Աստված մեծանա։ Բայց զսախքատեմ եւ տնանք, ո՛վ Աստված։ Շուտով հասիր ինձ մոտ։ Դու ես իմ օկնական ու փրկիչ Տեր, մի՛ ուշանա։ Զարմոս 71-րդ։ Օ՛վ Տեր, Ես քեզ եմ հուսացած, թող չամաչեմ հավիդյան։ Քո արդարությունովն ապրեցու և ազատիր ինձ։ Խոնարեցսու քո ականջները ինձ մոտ և փրկիր ինձ։ Ապավինության վեմ եղիր ինձ համար, որ միշտ քեզ մոտ գամ։ Դու հրամայեցիր, որ փրկես ինձ, որովհետև ինվեմը եւ ինբերթ դու ես։ Աստված իմ, փրկիր ինձ անբարիշտի ձեռքիցը, անօրեն եւ բռնաւոր մարտի ձեռքիցը։ Դու ես իմ ապավենը, Օվեր Եհովա։ Իմ հույսը իմ ողկությունից դու ես։ Ես քեզ վրա հաստատվեցի արգանդիցը։ Դու ես իմ պահապանի մորփորիցը։ Իմ ողնությունը միշտ քեզ համար է։ Ես հրաժակիպես եղա շատերի համար, բայց դու ես իմ զորավոր ապավենը։ Թող ինձ բերան լծվի կոգո վասանկովա։ Ամեն օր քո փառաբանություն ովա։ Իմ զերության ժամանակումը դեն մի գցիր ինձ։ Զորությունը սպակасվելis մի թողիր ինձ, որովհետև ճշմամիներս խոսում են ինձ դեմ։ Եվ իմ անձին սпасողները իրար հետ խորուրդ են անում եւ ասում. Աստված թողեց նրան, հալացեցեք եւ բռնեցեք նրան, որովհետև ոչով չկա որ փրկի նրան։ Ով Աստված, մի հեռանար ինձանից։ Ով Աստված, շուտով ոգնի ինձ։ Թող амаչեն ու կորչեն իմ անձի հակարակողները։ Թող նախատինքով եւ ամոթով ծածկվին ինձ ճարուզողները։ Բայց ես միշտ կսпасեմ եւ քո ամեն փարաբանությունների վրա փարաբանություն կավելացնեմ։ Թող ինձ բերանը պատմէ քո արդարությունը։ Ամեն օր քո փրկությունը, որովհետեւ ես չգիտեմ նրանց համբրանքը։ Ես կգամ Տեր Աստուծոզորությունով, ես կհիշեմ մինակ քո արդարությունը։ Օ՜վ Աստված, դու սովորեցիր ինձ ի մանկութնիցը։ Եվ ոչ մի չէ հիմա պատմում եմ քո հրաշքները։ Եվ հիմա ոչ մի չէ իմ ծերությունը եւ ալևորությունը մի թողիր ինձ, ո՞վ աստված։ Մինչեւ որ քո բազուկը պատմում եմ հաջորդ ցերունդին, եւ քո զորությունը բոլոր եկողներին։ Եվ քո արդարությունը, ո՞վ աստված, մինչեւ բարձրն է, որ դու մեծամեծ բաներ արիր, ո՞վ աստված։ Ո՞վ է քեզ նման։ Դու որ նեղություններ եւ չարչարանք ցույց տվիր ինձ։ Դարցալ կենթանի ես անում ինձ։ Եվ երկրի անդունդից դարձյալ հանում ես ինձ։ Դու շատացնում ես իմ մեծությունը եւ դարձյալ مخիթարում ես ինձ։ Ես կգոհանամ քեզանից, ո՛վ Աստված։ Նվագարանով քո ճշմարտության համար։ Սաղմոսս կասեմ քեզ քնարով, ո՛վ Իսրայելի սուրբդ։ Իմ շրթունքները կցնցան, երբ որ Սաղմոսս ասեմ քեզ։ Եվ իմ անձը, որ դու փրկեցիր, եւ իմ լեզուն էլ ամեն օր կխոսի քո արդարությանը համար։ Որովហេտ եվ ամաչեցին եւ ամոթ եղան ինձ չարուզողները։ Սաղմոս 72-րդ։ Ո՞վ աստված քո իրավունքները ཐակavorին դուր եւ ո՞վ արդարությունը ཐակavorի worth-ին։ Ո՞նքո ժողովրդին դատե արդարությունով եւ ո՞վ քո խեղճերին իրավունքով։ Սառերը խաղություն բուսեց նան ժողովրդի համար եւ բլուրները արդարությունով լցվին։ Նայրավուն քան է ժողովրդի ահկատներին։ Խեղճերի ворթի քփրքե եւ ձերկողներին ջարթե։ Վախենան քեզանից, քանի որ արեգակը կա եւ լուսնի առաջին ազգից ոչևածք։ Վայր գա ինչպես անձրև հնձած խոտի վրա, ինչպես շախ, որ вороոքում է երկիրը։ Նրա ուրերումը ծաղկի արثارը եւ շատ խաղաղություն, ոչև որ լուսինը չլինի։ եւ նա տիրապետեցովիցը ոչև ծովը։ Եվ գետիցը ոչ մի չէ երկրի ծայրերը։ Նրան առաջին խոնարվին անապատում բնակողները, եւ նրա թշնամիները փոշի լիզեն։ Թարսիսի եւ կղզիների ի թակավորներն ընցամատուցանան։ Շաբայի եւ սաբայի ի թակավորները բարգեւ վերեն, եւ ամեն ի թակավորները երկրպագություն տան նրան։ Ամեն ազգերը ծառայեն նրան, որովհետեւ նա կփրկի խեղճին, որ աղաղակում է, եւ աղքատին, որ օկնական չունի նա կխխճաթը կարին եւ խխճին եւ խխճերյան ձերը կապրեցնէ նենգությունից եւ բռնությունից կփրկէ նրանց անձերը եւ նրանց արյունը պատվական կլինի նրա առաջին եւ նա կապրի եւ կտան նրան շաբայի ոսկեիցը եւ աղօթք կանեն նրա համար ամեն ժամանակ ամեն օր կործնեն նրան ծորենի առատություն կլինի երկրի մեջ սարերի գլուխների վրա նրա պատուղը կշարժվի ինչպէս լիբանանը Եվ քահակիցը կծաղկեն ինչպես երկրի խոտը։ Նրանոնը կլինի հավիթյան։ Ձեր քանի որ արեգակը կգկենա, նրանոնը կմնա։ Եվ կործնվին նրանով։ Ամեն հեթանոցները իերանի կտան նրան։ Օշնյալ է Տեր Աստված, Իսրայելի Աստվածը, որ մինակնա է հրաշկանող։ Եվ Օշնյալ է նրա փառավոր անունը հավիթյան։ Եվ թող ամեն երկիր լցվի նրա փառքովը։ Ամեն եւ ամեն։ Վերջացան հեսեի 4-րդ Դավիթի աղոթքները Սաղմոս 73-րդ Իրավի որ Աստված բարի է իսրայելի համար սրտով ուղիղների համար եւ քիչեր մնացել որ wotներս ծրվեին եւ բան չեր մնացել որ գնացքը սահեր որովհետեւ նախանձով լծվեց հապարտների վրա համբարիշների խաղությունը տեսնելիս որովհետև նրանք ցավ չունին, ինչև իրենց մահը, եւ նրանց մարմինը փափուկ է։ Նրանք մարդին եղության մեջ չեն, եւ ուրիշ մարդկանց հետ չեն տանջվում։ Սրան համար ամբարտավանությունը վզանոցիպես պատում է նրանց, եւ բրնությունը զարթարանքիպես սածկում է նրանց։ Նրանց աչքերը પરાրտությունից դուրս են գալիս։ իրան սրտի խորութներիպես են կենցաղավարվում։ Ծիծաղում են եւ ճարությունով բրնություն խոսում։ Բարցրից են խոսում։ Իրանց Բերանը երկընքումն են դնում։ Բայց նրանց լեզուն երկրի մեջ համար, ժողվուր, է մնան գալիս։ Սրա համար ներա ժողովուրդը այստեղ է դառնում։ Եվ լիությունով ջուր են քամում իրանց համար։ Եվ ասում են. Աստված ինչպես գիտե, եւ գիտություն կա Բարսելոն մոտ։ Ահա սրանք են ամբարիշները, որ հաջողակ են աշխարքումս եւ ավելացնում են հարստությունը։ Իրավի որ ինքս իրտես զուրտեղն եմ սրփում։ Եվ իմ зерքերը սրբությունով լվանում։ Եվ ամեն օր տանջվում եմ եւ խրատվում ամեն առավոտ։ Եթե ասեի, թե ես ել նրանց նման կխուսիմ, ահա կորդ կանցազգին նենգություն կանեի։ Եվ ես միտ կարի, որ իմանամ այս, սակայն դժվար է իմ աչքերի առաջին։ Ոնչե որ Աստծո սրբության տեղը մտա եւ նրանց վերջն իմացա։ Իրաви, որ դու նրանց հերց撒ելու տեղ ես դնում։ Գործանվելու մեջ ես գցում նրանց։ Ինչպես հանկարծակի փչանում, սատակվում, կորչում են զարհուրանքով։ Ինչպես երազն է զարթնելուց հետո, այնպես դու, տեր, զարթնելիս կանարգես նրանց պատկերը։ Երբ որ դառըն ցավեցավ իմ սիրտը եւ իմ երիկամունքերիցը խոծվեցա, այդ ժամանակ ես հիմար եղա եւ չիմացա, ինչպես անասուն եղակո առաջին։ Բայց միշտ քեզ հետ եմ, դու իմ աչ զերքիցը բռնեցիր։ դու առաջնորդում ես ինձ քո խորհրդով։ Ես վերջը պարկով կընթունես ինձ։ Ո՞վ ու ունեմ ես երկնքում, եւ քեզանից ճոկ բան չեմ ուզում երկրի վրա։ Թեւ մարմինս սուրծից մաշվին, Աստված haviցյան իմ սրտի ուժն ու իմ բաժինն է, որովհետեւ ահա քեզանից հեռացողները կկորչեն։ Դու կսատկեցնես բոլոր քեզ դեմ շնացողին։ Բայց ինձ համար բարի է, որ մոտենամ Աստծուն։ Իմ հույսը տեր Աստծո վրա եմ դնում, որ քո ամեն գործքերը պատմեմ։ Սաղմոս 74-րդ Օվ աստված ինչու ես մեզ բոլորովին մերժում քո բարկությունը բորբոքում է քո արույտի ոչխարների վրա իշիր քո ժողովրդին, որ ցտացար սկզբիցը փրկեցիր, որ քեզ ժառանգության վիճակ լինի այս Սիոնի սարը, որ նրանում բնակված ես Բարձացու քո հայելերը մշտական ավերմունքների վրա ճշտամին բոլորն ապականեց սրբության տեղումը Քաղաքարակորտները գորում են ժողովարանից մեջ։ Իրանց նշանները նշանների տեղ են դնում։ Նա Երևում է ինչպես մի կացին բարձացնող անդարի цаրերի վրա։ Եվ իմանրա ամեն քանդակագործ արթրանքը կոտրատեցին կացիններով եւ մուրճերով։ Կրակ գցեցին Խոսեփարանի մեջ։ Գետնի տակով պղծեցին քանոնի բնակարանը։ Իրան սրտերումն ասացին՝ սրանց ամենը միասին կորցենք այրեցին աստծո ամեն ժողովրանները երկրի մեջ։ Մեր նշանները չենք տեսնում, ել մարկարեջ կա եւ մեզմոտ մեկ գիտացող չկա, ինչեւ երբ։ Ով աստված, ինչեւ երբ է նախատելուն եղած նողը։ Միթը ճշտամին պիտի բոլորովին անարգեք օանունը։ Ինչու ես իդ դարցնում зерքդ եւ вачդ։ Հանիր ծոցիցդ։ Կործու նրանց Բայց Աստված է ինքակաւորը սկզբիցը, որ փրկութուններ արավ երկրի մեջ։ Դու ծովը պատարեցիր քո զորությունովը։ Միշապների գլուխները փշրեցիր ջրերի մեջ։ Դու ջարդեցիր เลվիաթանի գլուխները։ Նրան դերակուրտ ը վիշջողորթին անապատումը։ Դու աղբյուրներ եւ արուններ բխեցիր։ Դու սաստիկ գետեր ցամակեցիր։ Քոննը ցերեկը եւ քոննը գիշերը։ Դու պատրաստեցիր լուսավորները եւ հարեգակը։ Դու հաստատեցիր երկրի ամեն սահմանները։ Դու ստեղծեցիր ամառը եւ ձմեռը։ Ապա մի դ귿 բերայս, որ թշնամին ախատին քե տալիս ծիրոջը եւ հիմար ազգը անարգում է քո անունը։ Քո տաթրակի անձը մի մտնի դղազանին։ Քո ախկատների կյանքը մի մորանարի սպառ։ Նա ի քո հտի վրա, որովհետեւ երկրի խավարտեղերը անօրենության բնակարաններով լցված են։ Թող խեղճը յետ չդառնա ամոթով։ Թող քեղճը եւ աղքատը ոշնեն քանոնը։ Վերգաց ո՛վ Աստված, դա Տիր քո դաստանը։ Հիշիր այնախատինքը, որ իմարն ամենոր քեզ վրա է դնում։ Մի մռանակո՛ թշնամիների ձայնը եւ քեզ դեմ վերգացածների խռովությունը, որ ամեն ժամանակ բարձրանում է։ Սաղմոս 75-րդ։ Գոհանում ենք քեզանից, ո՛վ Աստված։ Գոհանում ենք Եվ քո անունը մոտ է քո հրաշքները պատմում են երբ որ պատշաճ ժամանակ կունենամ ուղիղ կդատեմ ես երկիրը եւ նրա ամեն բնակիչները մաշվեցան ես նրա սյունները կհաստատեմ ասացի հիմարներին հիմարություն մի գործեք եւ ամբարիշներին եղջուր մի բարձացնեք ձեր եղջուրը դեպի բարձը մի բարձրացնեք հաստվզով մի խոսիք որովհետև բարձրանալը ոչ արևելքիցն է եւ ոչ արևմտքիցը եւ ոչ անապատիցը բայց Աստված է դատավոր սրան խոնարեցնում է եւ նրան բարձրացնում որովհետև բաշակա ծիրոջ зерքումը եւ ղինին բխտորությունով լցված եփում է եւ նա <th>ում է նրանից բայց իրավի երկրի ամեն ամբարիշները նրա ողորմները պիտի խամեն խմեն բայց ես հավիտյան կպատմեմ Սաղմոս գասեմ Հակոբի աստծուն եւ ամբարիշների ամեն եղջուրները կփշրէ Արթարների եղջուրները կբարձրանան Սաղմոս 76-րդ Աստված հայտնի է Հոդայի մեջ նրա անունը մեծ է Իսրայելի մեջ եւ սաղեմի մեջ է նրա խորանը եւ նրա բնակարանը Սիոնի մեջ այնտեղ փշրեց աղեղի terջող ները վահանը սուրը եւ կռիվը Դու լուսավոր és ավելի փառաւոր, քան հավշտագցան սարերը։ Սրտով զորավորները ավար եղան, մնջացին իրancs քնովը եւ զորութիան ամեն մարտիկը չգտան իրancs церկերը։ Օվ հակոպեարստված, կոսաստելուցը քնով թմրեցան քարքերը եւ դիանքը։ Դու ահաւոր és ովտեր, ով կգաննի քորաչին քո բարկության ժամանակին։ Դու երկնքից էլ ըսելես տալից դատաստանը։ Երկիրը վախենում է եւ լուրկենում։ Երբ որ Աստված վեր է գնում դատաստանանելու, որ երկրի ամեն խեղճերը քրկի, որովհետեւ մարդկանց բարգուճումը քեզ համար փար կդառնա, ավելորդ բարգուճումը գոթիի պես կկապես։ Ուղ դրեք եւ կատարեցեք ձեր Տեր Աստուծո։ Ամենքը, որ նրա չորս կողմովն են, թող ընцаբերեն ահավորին, որ նա կոտրում է իշխանների հոգին եւ ահավոր է երկրի <th>կավորների վրա։ Զարմոս 77-րդ Իմ ձայնը դեպի աստված է եւ ես կանչում եմ եւ իմ ձայնը դեպի աստված է եւ նա կը լսէ ինձ Իմ նեղության օրում ա ծիրօջն եմ խնդրում Իմ ձերքը գիշերումը մեկնած է եւ չէ թուլանում Իմ անձը չէ կամենո մխիթարվել Հիշում եմ ծիրօջը եւ անհանգիստ եմ Միտքեւանում եւ հոգիս նվաղում է Իմ աչքերի արտեւանում քարթունս բախում Խրոված եմ եւ չեմ կարող խոսել։ Մտածում եմ առաջվանորերը, հավիտենից եղած տարիները։ Հիշում եմ 기շերում իմ երկելը, խոսում եմ իմ սրտի հետ եւ հոգիս քնություն է անում։ Միթը տերը հավիտյան դեն կգծէ եւ այլևս քաղցություն չի ցույց տա։ Միթը հավիտյան կվերջանա նրա ողորմությունը եւ նրա խոսքը կը պակասի ազգից ոչ մի չեվասք։ Միթը մොරացավ աստված շնորհք ցույց տալ։ Միթը բարկությունով արքիլեց իր ողորմությունը։ Բայց ես ասում եմ, սա իմ ցավն է փոխելը բարձրալի зерքինը։ Հիշում եմ տիրոջ գործերը, որովհետև հիշում եմ քո հրաշքները հավիտենից եւ քննում եմ քո ամեն գործերը եւ միթ կemառնում քո արածները։ Ո՞վ աստված քո ճանապարը սրբության մեջ է։ Որ աստվածը մեծ ինչպես աստված։ Դու ես աստված, որ հրաշքես անում։ Դուցուց տվիր քո զորությունը ժողովուրդների մեջ։ Դու Քոբասկովը փրկեցիր քո ժողովրդին։ Հակոբի եւ Հովսեփի որդ կանցը։ Տեսան քես ջուրերը, ո՛վ Աստված։ Տեսան քես ջուրերը եւ ծողացին։ եւ անդունները սարսափեցան։ Ամպերը ջուր թափեցին։ Երկինքները զայն հանեցին եւ կոնետերը գնացին։ Քովորոդ մունքի գորոցը երկնքի պատույտներումներ։ Փալատակ մունքը լուսավորեցին աշխարհը։ Ես քիրը դղրդած եւ դողած։ Քո ճանապարը ծովումներ եւ քո շավիղները շատ ջրերի մեջ։ Եւ քո հետքերը չհայտնվեցան։ Ոջխարի հոտիպես առաջնորդեցիր քո ժողովրդին Մովսեսի եւ Ահարոնի ձեռովը։ Սառմոս 78-րդ։ Ականջ դիվի մօրենքին, ո՞վ եմ ժողովուրդ։ Եւ ձերականջները խոնարեցրែក դեպի ին վերանի խոսքերը։ Ես Արակովկըបាន ամերանս։ Դուրս կբխեմ խրթին բաներ հին ժամանակիցը։ Աին որ լսեցինք ու ճանաչեցինք եւ մեր հայրերը պատմեցին մեզ։ Մենք նրանց չենք թագցնում որթիներիցը։ Եկող սերունդին պատում ենք Տիրոչկովասանքը եւ նրա զորությունքն ու հրաշքները, որ արավ։ Նավկայություն հաստատեց Հակոբի մեջ եւ որենք դրա վիսրայելի մեջ։ Աին որ պատվիրեց մեր հայրերին, որ սովորեցնեն իրանք փորտկանցը որպեսի իմանան որ سرունդը այն ворթիկը որ, որ կծնվին վերկենան եւ իրանց ворթքանցը պատմեն որ նրանք իրանց հույսը աստծո վրա դենան եւ չմորանան աստծո գործերը եւ նրա պատվիրանքները պահեն եւ իրանց հայրերի նման չլինին խստավից եւ դառնած նոգած ասկ ասկ որ իր սիրտը չպատրաստեց եւ նրա հոգին հավատարիմ չի աստծո վրա Եւ ព្រះᒥ ਵਰթիքը, որ զենք հਾਕած աղերնավորներ էին, յett դարան պատերազմի օրումը։ Աստուուխտը չփահեցին եւ մerջեցին նրա օրենքի մեջ գնալը։ եւ մորացա նրա գործերը եւ նրա հրաշքները, որ ցույց էր տվել նրանց։ Նրանց հայրերի առաջին հրաշք араֆ Եգիպտոսի երկրումը, Դայանিসি դաշտումը։ Նացովը Դա պատարեց եւ անցកացրեց նրանց։ եւ ջուրերը པարսպի պես կանգնեցրեց։ Ցերեկը առաջնորդեց նրանց ամփով։ Եվ ամեն գիշեր գրակի լուսով Վեմերը պատարայ անապատումա եւ խմեցրեց նրան ինչպես շատ հեղեղներ։ Արունը հանեց Վեմիցը եւ ջուրեր վայր բերավ գետերի près։ Բայց եւ այնպես դարձյալ մեղանչեցին նրա դեմ եւ դառնացին Բարսյալին անապատումա։ Եվ փորձեցին աստուն իրան ծրտերումա, կերակոր խնդրելով իրան ցանցերի համար։ Եվ աստոդեմ խոսեցին եւ ասեցին. Մի թե կարող է Աստված եղան պատրաստել անապատումա։ Ահավը մի զարկեց, եւ ջուրեր բխեցին, եւ առուներ դուրս թափվեցան։ Մի թե հացը կարող է դալ, մի թե միսը պատրաստել իր ժողովրդի համար։ Սրա համար լսեց Տերը եւ խիծ բարկացավ, եւ կրակ բորբոքում էր ցավ Հակոբի մեջ, եւ բարկություն վերկացավ Իսրայելի վրա, որ չհավատացին Աստծուն, եւ չհուսացան նրա ព្រակությունը։ եւ նա վերևից հรามան տվավ ամպերին եւ երկնքի դռները բացարավ։ Եվ Անդրևիպես մանանա տեղած նրանց վրա կերակուրի տեղ։ Եվ երկնքի ծորենը տվավ նրանց։ Մարդ հրեշտակների հածկերավ։ Նա կերակուր ուղարկեց նրանց արատությունով։ Նա երկնքումով վերկացրեց արևը անկամին։ Եվ իզորությունով ამოդ քշեց հրաֆային անկամին։ Եվ միստ հապեց նրանց վրա ինչպես փոշի, եւ թևավոր թրչուններ, ինչպես ծովիอาวաս։ Եվ նրա բանակի մեջ գցեց Նրան բնակարանների չորս կողմովը եւ կերան եւ խիստ կշտածան եւ իրանց ցանկությունը տվավ նրանց իրանց ցանկությունից չէին դադարել դեռ իրանց կերակուրը բերաններումներ աստծո բարկությունը դուրս եկավ նրանց վրա եւ սպանեց նրանց ողարթներից եւ գետնով zarqեց իսրայելի յերիտասերներին այսու ամենայնիվ 엘ի մեղանչեցին ու չհավատացին նրա հրաշքներին Եվ նաապակացածրեց նրանց օրերը ունայնության մեջ եւ նրանց տարիները ահուվախով։ Երբ որ սպանում էին նրանց, խնդրում էին նրան, յետ էին դառնում եւ առավոտանց աստուն էին խնդրում։ Եվ հիշում էին թե Աստված իրանց վեմն է եւ բարձրալ Աստվածն իրանց ཕրկիչն է։ Գեղծավորություն էին անում նրան իրանց べるանովը եւ իրանց լեզվովս սուտ էին ասում նրան։ Եվ նրանց սիրտը ուղիղ չեր նրա հետ։ Եվ հավատարիմ չէին նրա ուխտումը։ Բայց նա ողորմած էր, քავում էր անորենությունը եւ չեր ապականում։ Եվ շատ անգամ դարձնում էր իր բարկությունը եւ չեր վերկացնում իր բոլոր սրտմտությունը։ Նա հիշում էր, որ նրանք մարմին են, քամի, որ գնում է եւ ետ չի դառնում։ Քամի անգամ դառնացին նրան անապատումը, եւ բարկացին նրան անջուր տեղումը։ Կրկին եւ կրկին փորձեցին ասցուն։ Եվ ဣսرائیլի ծուրքին նեղացին։ Չհիշեցին որ նրանց ձեռքն այն օրумը, որ փրկեց նրանց ճշտամիիցը, որ իշ նշաններն հaraf Եգիպտոսումա, եւ իր հրաշքները տայանիսի դաշտումա։ Եվ Արյոնի փոխեց նրանց կետերը եւ առուները, որ չկարացին խմել։ Նշանաճանչներ ուղարկեց նրանց վրա, որ նրանց utes են, եւ գորտեր, որ ապական են նրանց։ Եվ նրանց փտուղները թրթուրին տվավ և նրանց վաստակը մարախին նրանց ворթերը փչացրեց կարկուտով և նրանց թզի ծառերը եղեմնով նրանց անասունները մատնեց կարկուտին և նրանց հոտերը կրակի կայցակներին իր բարկության ծոցն ու արկեց նրանց վրա սրտմտություն բարկություն եւ նեղություն չար հրեշտակներ ուղարկելով ճանապար պատրաստեց իր բարկության համար նրանց անձները չփահեց ماہիցը Եւ նրանց կյանքը մատնեց ժանտամահին։ Եւ բոլոր առաջին եգիպտոսումը զորթիները սփանեց եգիպտոսումը։ Զորուցան առաջին պատուղները քամի բնակարաններումը։ Եւ ժողովրդին հանեց ինչպես ոչխարներ։ Եւ հոտիպես տարավ նրան ցանապատումը։ Եւ առաջնորդեց նրանց ապահով։ Եւ նրանք չվախացան։ Եւ ծովը ծածկեց նրանց ճշնամիներին։ Եվ նրանց տարավ իր սրբության սահմանը, այն սարը, որ նրա աչ դեռ նստածավ։ Եվ ազգեր դեն գցեց նրանց առաջին, եւ վիճակով շարանդություն բաժանեց նրանց։ Եվ իսرائیլից ᱦեգերը բնակեցրեց նրանց բնակարաններում։ Բայց նրանք փորձեցին եւ դառնացին բարձրལ་աստուն, եւ չփահեցին նրա վկայությունները։ Եվ իդ դարան եւ նենգություն արին, ինչպես իրենց հայրերը։ Եդ դարան խապեփա աղերիպես Եվ նրան բարկացին իրancs բարսլավանդակերովը եւ իրancs կուրքերի պատկերներովը նախանձի շարժեցին նրան։ Աստված լսեց եւ բարկացավ եւ շատ անարգեց Իսրայելին։ Երեսից գցեց ցելովի բնակարանը, այն խորանը, որ բնակվում էր նրան ու մարդկանց մեջ։ Եվ գերության մատնեց նրա զորությունը եւ նրա փարգը նեղիչների ձեռը։ Եվ իշխողորդին մատնեց սրի եւ իշխանական համարխիստ բարկացավ։ Կրակը կերավ նրա իշտասարներին եւ նրա աղջիկների վրա երկչերկեցին։ Նրա քահանաները սրով ընկան եւ նրա որթեվայրիները աչկարացին սուքանել։ Բայց ծերը զարթեց, ինչպես քնից, ինչպես ծորաւոր մարդ, որ գինինից զվարթանում է։ եւ իշ աշնամիները զարկեց եթի կողմիցը։ Հավիտյան նախատին կարավ նրանց։ եւ Հովսեփի բնակարանը անարգեց եւ Եփրեմի ցեղը չընտրեց։ Բայց Հոդայի ցերն ընտրեց Սիոնի Սարը, որ նրան սիրեց։ Եվ իշր Սրփարանը շինեց, ինչպես բարձր տեղերը, ինչպես երկիրը, որ նրան հաստատեց Հավիթյան։ Եվ իշր Զարա Դավիթին ընտրեց, եւ араฟ նրան ոչխարների փարախիցը։ Ծից տվող ոչ ոչխարների մոտից հտարավ նրան, որ իր Հակոբ շողովուրդը եւ իր Իսրայել ժառանգությունը կառավարէ։ Եվ նա արածեց նոմեր նրան ծուրբ սրտով։ Եվ իմաստուն ձեռքով առաջնորդում էր նրանց։ Զախմոս 79-րդ։ Օվ աստված, հեթանոսները մտան քո ժառանգության մեջ, բղծեցին քո Սուրբ տաճարը Երուսաղեմի ավերակ արին։ Նրանք քո цаរաների դիակները կերակուր տվին երկնքի թռչուններին եւ քո Սուրբերի մարմինը երկրի գազաններին։ Նրան цаյունը թափեցին ինչպես ջուր Երուսաղեմի չորս կողմով։ Եվ terror չկար։ Մենք նախատինք եղանք մեր դրացիներին, ծաղր եւ անարգանք մեր չորս կողմովը եղողների առաջին։ Մինչեւ երբ տեր, կբարկանացի սպար եւ կո նախանձը կրակի պես կորբոբոքվի, ցափիր կո բարկությունը այն ազգերի վրա, որ քեր չեն ճանաչում, եւ այն թակաւորությունների վրա, որ կո անունը չեն կանչում, որովհետեւ նրան Հակոբին կերան եւ նրա բնակությունը աւերեցին։ Մի հիշիր մեզ դեմ առաջի անորոշությունները: Թող շուտով հասնի մեզ քո ողորմությունը, որովհետև մենք շատ դկարացանք։ Օգնիր մեզ, ով մեր Փրկության Աստված, քո անվան բարքի համար, եւ Փրկիր մեզ, եւ քավիր մեր մեղքերը քո անունի համար։ Ինչու ասեն հեթանոսները, թե որտեղ է նրանց Աստվածը։ Թող հեթանոսների մեջ մեր աչքի առաջին հայտնվի այն քո цаռաների ཐაფված արյան վրեժը։ Թող քերիների հառաչանքը քո առաջը մտնե։ Քո բազուկի մեծությանպես ապրեցու մահի ворդցանս։ Յոթնապատիկ հատուցում արա մեր դրացիներին իրանց ծոցի մեջ։ իրանց այն նախատինքը, որով քես անարգեցին, ովտեր։ Բայց մենք քո ժողովուրդը եւ քո արոտի հոտնենք։ Հավիթյան կը ցանանք քեզանից եւ քո գովասանքը պատմենք ազգից ոչ վասք։ Հաղმოს 80-րդ Ով ဣսرائیլի հովիվ, ականջդիր, դու որ Հովսեփին առաջնորդում ես ոդիպես, որ նստում ես քերոբեների վրա, փայլիր։ Եփրեմի եւ Բենյամինի եւ Մանասեի առաջին զառնացուկ հozորությունը։ Եկ մեզ ապրեցնելու համար։ Ով աստված, իդ դարձում ես եւ փայլեցս քո Երեսը եւ կապրինք։ Տեր, զորած աստված Մինչև երբ կբարկանաց քո ժողովրդի աղօթքի վրա արտասուքի հաց է սուտեցնում նրանց եւ արտասուքես խմեցնում նրանց մեծ շափով մեսկրվի պատճառ է տնում մեր դերացիների համար եւ մեր աշտամիները ծաղրենանում մեր վրա ո՜վ զորած աստված ի՛ դարձրում ես եւ փայլեցու քո Երուսա եւ Կապրինգ մի word փոխադրեցիր Եգիպտոսիցը ազգեր դուրսանեցիր եւ նրան տնկեցիր Ճանապարհ պատրաստեցիր նրա առաջին եւ նրա արմատները հաստատեցիր եւ նա լծրեց երկիրը Սարերը ծածկվեցան նրա աշուկովը եւ աստծո այրերի պես են նրա ճյուղերը Նրա ոստերը երկարացրիջ մինչեւ ծովը եւ նրա ճյուղերը մինչեւ գետը Ինչու քանդեցիր հիմա նրա պատը որ բոլոր ճանապարհով անցողները քաղեն նրան Անտարի խոզը ապականում է նրան Եվ ուրի գազանը արածում են նրան ու ով զորաց աստված դարձիր երկընքիցը նայր եւ տես եւ տես եկ այս word-ին եւ նոր բուսած ճյուղին որ քո աչը տնկեց նրան եւ այն word-ին որ նրան զորացիր քեզ համար այրված է գրակով կտրված քո երեսի սաստելուցը կորչում են թող ձերքդ քո աչի մարտի վրա լինի մարտի word-ի վրա որ նրան զոր ածրիր քեզ համար ապայե չենք հաշվի քեզանից կենթանացում ես եւ քո անունովը կկանչենք ծեր զորած աստված իդ դարձում ես փայլեցու քո երեսը եւ կապրինք սաղմոս 81-րդ ծնծացեք աստծո առաջին որ մեր զորությունն է ուրախությունով աղաղակեցեք դեպի Հակոբի աստվածը երկը բարձրացրեք Տամուկա տ벡 քահწր քնարա սաղմուսարանի հետ փող փճեցեք ամսի գլխումը լերացած լուսնի ժամանակին մեր տոնի օրումը որովհետև այս հրամանը իսրայելին եւ հակոբի աստծուն իրավունք վկայություն դրա հովսեփի մեջ երբ որ նա դուրս էր գալիս եգիպտոսի երկրի դե լեզուեի լսում որ չգիտեի եւ նրա тикуնքը հերացի վերնիցը եւ նրա ձերքերը բրցան քթոցիցը Դու մեղությունումը կանչեցիր եւ փրկեցի քեզ։ Լսեցի քեզ Որդմունքի ծածկոցումը։ Փորձեցի քեզ Մերիբայի ջրերի մոտ։ Լսիր իմ ժողովուրդ եւ կվկայեմ քեզ։ Օ Իսրայել, իրանի թələս EIR ինձ։ Օտար Աստված չլինի քո միջումը եւ երկրպագություն չանես Օտար Աստծո։ Ես եմ Տեր Աստվածը, որ խանեցի քեզ Եգիպտոսի երկրիցը։ Լայն բացarakո بەرանը եւ ես կլեցնեմ դրան։ Բայց իմ ժողովուրդը չլսեց իմ ձայնը եւ Իսրայելը չհավանեց ինձ։ Աppa նրանց թողի իրանց սրտերի կամքին, որ գնան իրանց խруշտներումը։ Եթե իմ ժողովուրդը ինձ լսեր եւ Իսրայելն իմ ճանապարու մը գնար։ Շուտով կխոնարեցնեին նրանց ճշնամիները եւ իմ ձերքը կդարձնեին նրանց նեղացնողների դեմ։ Տiroչ հատողները կխոնարվեին նրա առաջին։ Իսկ նրա ժամանակը հավիտեան կգլիներ նա կերակրեր նրանք પરાր ծորենով եւ վեմիցը կը կształցնեի քեզ մեղրով սարգմոս 82-րդ աստված կաննում է աստծո ժողովրդի մեջ նա աստվածների միջումը դատում է ինչը երբեք դատելու անիրավությունով եւ ամբարիշներին երես տեսնելու իրավունք ղարե կախկատին եւ որփին արթարեցեք խեղջին եւ աղկատին Փրկեցեք աղքատին եւ խեղճին ազատեցեք ամbarիշների ձեռքիցը բայց չեն իմանում եւ мирք չեն առնում խավարի մեջ են գնում երկրի ամեն սյուները շարժված են ես ասացի դուք աստվածներ եք եւ ամենքդ բարձրալի worthik սակայն մարդկանց նման կմեռնիկ եւ ինչպես իշխաններից մեկը վարկ անկնայք վերկաց ով աստված դա դիր երկիրը Որ փետեվ դու պիտի ժառանգես ամեն հեթանոսները։ 283-րդ։ Օվ աստված լուրմի կենար, անձայն մի լինիր եւ մի դաթարիր ով աստված։ Ահա քո տաշնամիները գորում են եւ քեզ ատողները բարձրացին իր անց գլուխները։ Խորաման քնարք են ճինում քո ժողովրդի դեմ եւ խորուրթ են անում քո պահպանածների վրա։ Ասում են՝ եկեք կործնենք, որ ասք չլինին։ Հիշվի, դարին, եվ элչը հիշվի իսրայելանունը։ Միա բան սրտով խորուր տարին քեզ դեմ դաշինք հաստատեցին։ Եդովմի բնակարանները եւ իսմայելացիկ, մովաբ եւ հագարացիկ, գեբախ եւ ամոն եւ ամաղեք, փղշտացիկ տիրոսի բնակիչների հետ։ Ասուրն էլ միավորվեցավ նրանց հետ։ Օգնում են ղովթի ворդկանսը։ ᱟրա նրանց ինչպես մադիամին, ինչպես սիսերային, ինչպես հաբինին, գիսոն հեղեղատի մոտ որ նրանք յենդովրի մോട് ածկեցին աղբ եղան երկրի վրա արա նրանց իշխաններին օրեբի եւ զեբի նման եւ նրանց ամեն մեծավորներին զեբեեի եւ սաղմանայի նման որ նրանք ասում են դիրապետենք մեզ համար աստոբնակարաններին աստվածիմ արա նրանց ինչպես փոշի եւ ինչպես դարման քամի առաջին ինչպես որ կրակ նայրում է անտարը եւ ինչպես որ ոցը խանձում է սարերը Այնպես հալածիր նրանց քո մրիկովը եւ զախուրեցու նրանց քո փոթորիկովը։ Լեցու նրանց երեսներն անարգանքով, որ կանունը խնդրեն, ով դեր, թող ամաչեն եւ շփոթվին հավիտյանս հավիտենից եւ ամոթ լինին ու կորչեն։ եւ իմանան, որ դու կաս, քո անունը Եհովա է, դու մինակ բարձրալես բոլոր երկրի վրա։ Սաղմոս 84-րդ Կարնի սիրելի են քո բնակարանները, ով զորած դեր։ Իմ անձը ցանկանում է եւ փափագում ծiroջ սրահներին։ Իմ սիրտը եւ իմ մարմինը ցնցում են կենցանի աճով։ Ցիտնել դուն գտավ եւ ծիծեռնակը բուն Իրան համար, որ իր ձակերը դներ նրանում։ Այսինքն քո սեղանները, ով զորած դեր, իմ թակavor եւ իմ ոստված։ Երանի քո տան բնակողերին, նրանք հավիտյան կոչնեն քեզ Իրանի այն մարդկանց, որ նրան զորությունը քեզանից է, որ նրան սրտերումը պատրաստված ճանապարներ կան։ Արտասուքի զորովն անցնելով նրան աղբյուրիպես են շինում, եւ աշունի անձրևը ծածկում է օրնությունով։ Նրանք զորությունից զորություն են գնում, եւ աստուն Երևում Սիոնի մեջ։ Օվտեր, զորած Աստված, լսիր իմ աղոթքը, ականջ դիր, ով Հակոբի Աստված։ Օվ մեր վահանը, Աստված, տես։ Եվ քո օծալի երեսին նայիր, եր, որովհետև լավ է megen օր քո սրահներում, ա քան հազարներ։ Ավելի ուզում եմ դուրը պահպանել իմ աստուտանը, քան բնակილ ամbarաշտության տներումը, որովհետև Տեր Աստված նարև եւ վհան է։ Տերը շնորհք եւ փառք է տալիս։ Նա ոչ մի բարիք չի խնայում անարատությունով գնացողներից։ Ով զորած Տեր, յերանի այն մարդին, որ քեզ է հուսացած։ Գсаում 85-րդ Տեր դու հավանեցիր քո երկրին դարձրիր Հակոբի գերությունը քո ժողովրդի անօրենությունը ներեցիր եւ նրանց ամեն մեղքերը ծածկեցիր Հերը արիր քո ամեն սրտմտությունը 7 դարձար քո բարգուցյան բորբոքվելուցը դարձում ես ով mer փրկության աստված եւ դա <th>դարի քո բարգուցունիցը որ մեզ վրա է միթե հավիտյան կբարգանաց մեզ վրա Քո բարկությունը կերկարացնես ազգից ոչևասք։ Մի թե իթ չես դառնա, որ մեզ կընհնացնես, եւ քո շեգովուրդը ուրախ լինեն քեզանով։ Ցույց տուր մեզ տեր, քո ողորմությունը, եւ դուրս մեզ քո փրկությունը։ Թող լսեմ, թե ինչ կխոսի դեր աստվածը։ Նա խաղաղություն կխոսի իր ժողովրդի եւ իր սուրբերի հետ, եւ նրանք իթ չեն դառնա հիմարության մեջ։ Իրաви որ նրա փրկությունը մոտիկ է նրանից վախեցողներին որ փարք բնակվի մեր երկրում ողորմություն եւ ճշմարտություն իրար կհանդիպեն արդարություն եւ խաղաղություն իրար կհամբուրեն ճշմարտություն կբուսնի երկրից եւ արդարություն վայր կնայի երկնքից Տերը բարի կել կտա եւ մեր երկիրը կտա իր բտուղը արդարությունը նրա առաջից կգնա եւ նա իշխալերը կդնա նրա ճանապարի վրա 386-րդ Տեր, խոնարեցու քո ականջը եւ պատասխանիր ինձ, որովհետեւ ախքատ եմ ես եւ խեղճ։ Բահի դիմանզը, որ ես մակուր եմ։ Փրկիր ով իմ Օծված քո цаրային, որ քեզ է հուսացած։ Ողորմիր ինձ, Տեր, որ դեպի քեզ եմ կանչում ամեն օր։ Ուրախ արա քո цаրայի անձը, որ դեպի քեզ եմ բարձրացնում իմ անձը, ո՜վ Տեր որովհետև դու Տեր բարի ես եւ ներող եւ ողորմությունով հարուստ բոլոր քեզ կանչողներին ականջ դիր <img> աղօթքին ով Տեր եւ մտի կարա իմ աղաչանքի ձայնին իմ նեղության օրը դեպի քեզ եմ կանչում որովհետև դու լսում ես ինձ քեզ նմանա չկա աստվածների մեջ Տեր եւ չկա քո գորձքերի պես ամեն ազգերն որ արիջ գան եւ երկրպագություն կանեն քո առաջին Տեր Եվ քո անունին փառք կտան որովհետև դու մեծ és եւ հրաշք գործող դու ես միայն աստված Տեր ցույց տուր ինձ քո ճանապարը որ գնամ քո ճշմարտության մեջ միացու ինձ իրտը որ քո անունիցը վախենա կգողանամ քեզանից Տեր իմ աստված բոլոր սրտով եւ հավիտյան կփառավորեմ քանոնը որովհետև քո ողորմությունը մեծ է ինձ վրա Եվ դու փրկեցիր իմ անձը ներքևի դժողքիցը։ Օվաստված։ Անբարդավանները վեր կացան ինձ դեմ, եւ բռնավորների ժողովքը ուզում է իմ անձը։ Եվ քեզ չեն դնում իրան ցարաչին, բայց դու ով դեր գտած ոստված ես եւ ողորմած, երկայնամիտ ես եւ հարուստ քաղցրությունով եւ ճշմարտությունով։ ไหน ինձ վրա եւ ողորմիր ինձ։ Քո զորությունը טורקո ցարային Եվ քարքիր քողախնի որթին նշանար այնց վրա բարութիան համար որին զատողները տեսնեն եւ ામաչեն նրա համար դու տեր օգնեցիր եւ مخիթարեցիր ինձ սաղմոս 77 նրա հիմունքը սուրբ սարերի վրա է Տերը սիրում է Սիոնի դռները ավելի քան Հակոբի բնակարանները փառավոր բաներ են պատմվում քեզանից ովաստո քողակ Ռահաբին եւ Բաբիլոնին կը հիշեմ նրանց մեջ որ ճանաչում են ինձ Ահա փղը ստացի եւ Տյուրոսը քուշի հետ սա այնտեղ է ծնված եւ Սիոնի համար կասվի այս մարտը եւ այն մարտը նրանում է ծնված եւ ինքը բարսրիալը նրա հի մունքը հաստատեց Տերն ազգերին գրելիս կը պատմէ սա այնտեղ է ծնված եւ երկիչները ինչպես որ պարբրնողները կասեն իմ ամեն աղբյուրները կեզանումեն Սաղմոս 88-րդ Օֆտեր Իմ բրկության Աստված ցերեկը կանչում եմ եւ գիշերը քո առաջին եմ Թող իմ աղօթքը քո առաջ ու գա Խոնարեցու քո ականջը դեպի իմ աղաղակը որովհետեւ իմ անձը լծվեցավ ճարիքներով եւ կյանքս մոթեցավ դժոխքին Ես կերեսմանի մեջ իջնողների հետ համարվեցա Եղա ինչպես մի մարդ որ ուրս չունի Մեռելների մեջ թուլացածի պես եմ Ինչպես խոծվածներ, որ գերեզմանում անկած են, որ նրանց այլևս չէ հիշում եւ երեսից գծված են քոձերքիցը։ Դու ինձ ներքի փոսի մեջ դրիր, խավոր եւ խորտեղերի մեջ։ Քո սրտ մտությունը հաստատվեցավ ինձ վրա եւ քո ալիքներովն եղեցիր ինձ։ Իմ ճանաչներին հեռացիր ինձանից եւ ինձ կարշելի արիշ նրանց համար։ Փակված եմ եւ չեմ դուրս գալիս։ Աճ կսմաշվեցավ խեղճության պատճառով։ Կանչում եմ դեպի քեզ, Տեր, բոլոր օրը։ Մេգնում եմ իմ зерքը դեպի քեզ։ Միթե մերելների վրա ես հրաժանելու։ Միթե մահացածները վեր կգենան եւ քեզանից կգոհան։ Միթե գերեզմանումը կփակմեն քո ողորմությունը եւ քո ճշմարտությունը կորստի մեջ։ Միթե խավարի մեջ կճանաչվին քո հրաշքները եւ արդարությունը մռածության երկրում։ Բայց ես դեպի քեզ եմ առաջակում, Տեր։ Եվ իմ աղոթքը կանուխ առավոտ անց գալիս է քեզ մոտ։ Ձեր, ինչու ես իմ անձը երեսից գցում։ Երեսը թակցնում ես ինձանից։ Ես ախքատ եմ եւ մեռնում եմ իմ մանկությունից։ Քոզար հուրանքը քաշեցի եւ հույսս կտրված է։ Քոսրտ մտությունը հասավ ինձ վրա։ Քոզար հուրանքները կորցնում են ինձ։ Նրանք ամեն օր ջրի նման պատում են ինձ։ Պատում են ինձ 1 տեղ։ Դու հերացիր ինձ անից բարեկամիս եւ մտาวորիս։ Իմ ճանաչները խավարի մեջ են։ Զարգմոս 89-րդ։ Հավիտյան կոչնեմ տիրոջ ողորմությունը։ Ազգից աս կպատմեմ իմ 베րանովը քոչաշմարտությունը, որովհետեւ ես ասացի, ողորմությունը հավիտյան հիմնված է։ Դու երկընքումը հաստատում աս քոչաշմարտությունը։ Ես ուխտրի իմ ընտրվացի հետ։ Երթուมารի իմ Դավիթ цаրայի համար։ Մինչև հավիտյան կհաստատեմ քո զավակը, եւ ազգից ազկ կհիմնեմ քո աթորը։ Եւ երկինքը կփարաւորեն քո հրաշքները, Տեր, եւ ուրփերի ժողովքումը քո ճշմարտությունը, որովհետեւ ով կա երկնքումը, որ հավասար լինի Տիրոջը, եւ աստվածների ворդ կանց մեջ, որ նման լինի Տիրոջը։ Աստված զարհուրելի է ուրփերի ժողովքումը։ Եվ ահա որ ամեն նրան շորժապատողների մոտ ով Եհովա զորած աստված ով է քեզprès զորավոր Տեր եւ ո՞ կո ճշմարտությունը քո չորս կողմովն է դու դիտապետում ես ծովի զորության վրա երբ բարձրանում են նրա կողակները դու խոնարեցնում ես նրանց դու փշրեցիր ռահաբին խոծվացի նման քո բազուգի զորությունը ովը ծրվեցիր քո ճշնամիներին ո՞ կո է երկինքը ո՞ կո է նաև երկիրը Դու հիմնեցիր աշխարհը եւ նրալիությունը Դու արիշյուսիս եւ հարաֆա Թափորն ու հերմոնը ցնցում են քո անունովը Քո է ուժեղ բազուկը Քո ձեռքը զորավոր է եւ քո աճը բարձր Արթարություն եւ իրավունք են քո աթորի հաստատությունը Ողորմություն ու եւ ճշմարտություն գնում են քո երեսի առաջից Երանի այն ժողովրդին, որ գիտե փողերի ծայնը Օfter նրանք քո երեսի լուսովը կգնան Քո անոնովն ամենօր կցնցան եւ քո արդարությունովը կբարձրանան։ Որովհետեւ դու ես նրանց զորության փարքը, եւ քո հաճությունովը կբարձրանա ամերեղ ջուրը, որովհետեւ Տերը ո՛ւր վահանն է եւ Իսրայելի ուրփը ո՛ւր թակավորը։ Այն ժամանակը տեսილքով խոսեցիր քո ուրփի հետ եւ ասացիր. «Օգնություն դարի զորավորի վրա։ Բարձացրի ընտրվածին ժողովրդի միջիցը։» Իմ Դավիթ цаրային գտա։ Իմ սուրբ յուղով նոցեցի նրան, որ իմ зерքը կհաստատե նրան, եւ բազուկա սկզորացնե նրան, թշնամին չի նեղացնի նրան, եւ անորենության ворթին չի, չի չարչարի նրան։ Բայց ես կփշրեմ նրա թշնամիներին նրա երեսի առաջին, եւ կզարկեմ նրա աթոգերին։ եւ իմ ճշմարտությունն ու իմ ողորմությունը ու ու նրա հետ կլինի, եւ իմ անունովը կբարձրանա նրա իղճյուրը, եւ նրա зерքը կդնեմ ծովի մեջ։ Եվ նրա աչքը աչքերի մեջ։ Նա դեպի ինձ կանչե։ «Դու ես իմ հայրը, ով իմ ոստված եւ ին փրկության վեմ։ Եվ ես առաջին եկ կդնեմ նրան երկրի թակավորների վրա բարձրացած։ Հավիթյան կփահեմ նրա համար ին ողորմությունը եւ իմ ուխտը հավատարիմ կլինի նրա հետ։ Եվ ես հավիթյան կհաստատեմ նրա զավակին։ Եվ նրա աթորը ինչպես երկնքի օրերը, եթե նրա ворթիկն imoreնքը թողեն» Եվ իմ իրավունքի մեջ չգնան, եթե նրանք իմ հրամաններն անարգեն եւ իմ պատվիրանքները չփահեն, ապա գավազանով կպածջեմ նրանց անօրենությունը եւ ծեցելով նրանց անիրավությունը, բայց իմ ողորմությունը չեմ կտրի նրանից եւ իմ հավատարմությունը չեմ դրժի։ Իմ ուխտը չեմ անարգի եւ իմ şartունքներիցը դուրս եկածը չեմ փոխի։ Մեկ անգամ երթում եմ առել իմ սրբությունովը, թես ու չեմ ասի Դավիթին։ Ներաซավակը Հավիցյան պիտի լինի։ Եվ նրա Թորը ինչպես Արեգակնի մառաճին։ Ինչպես Լուսինը Հավիցյան հաստատ պիտի լինի։ Եվ ինչպես վկան ամպերումը Հավատարի։ Բայց հիմա երեսից գցացիր եւ անարգեցիր բարկացար քոցալին վրա։ Քո ցարայի ուխտը փչացիր։ Նրա պսակը գետնի տալով բղծեցիր։ Նրա ամեն պարիստները քանդեցիր։ Նրա ամուր տեղերն ավերակարիր։ Բոլոր ճանապարհով անցնողները կողոպտում են նրան։ Նա նախատին եղավ իշխանների առաջին։ Նրա նեղացողների աչք ձերքը բարձրացրիր։ Նրա ամեն թշնամիներին ուրախացրիր։ Նաև նրա սրիբերանը յետ դարձրիր։ Եվ պատերազմի մեջ չհաստատեցիր նրան։ Նրա փառավորությունը հանգեցրիր եւ նրա աթորը գետինը գցեցիր։ Նրա յերիտասարդության օրերը կարճեցիր ամոթով ծածկեցիր նրան Տեր միինչև երբ կթագցնես քո անձը եւ քո սրտ մտությունը կրակի պես կորբոքվի հիշի՛ր թե ի՞նչ անցա որեմ եւ քանի ուն այն ծեղծեցիր մարդկանց ամեն worthիկը ո՞վ է այն մարդը որ ապրի եւ մաղճտեսնե եւ իր անձը դժողքի կի зерքի ծփրկե ուր է քո առաջի ողորմությունը Տեր որ երթում արի Դավիթին քո ճշմարտությունովը Հişiş Տեր քո цаրաների նախտինքը, որ իմ ծոցումը քաշում եմ ամեն զօրավոր ազգիրիցը, որ նրանով քո ճշնամիներն անարգում ես, Տեր, որ նրանով անարգում ես քո օծյալի քայլերը։ Օշնյալ է Տերը հավիտյան։ Ամեն եւ ամեն։ Սաղմոս 90-րդ։ Օվ Տեր, դու մեզ համար ապավեն ես ազգից ոչ վาสք, դեռ որ սարերը չեն ծնված։ Եվ երկիրը սوء աշխարհքից չի ստեղծել։ Հավիտենից ոչ մի չէ հավիտյան դու ես Աստված։ Դու մարդին փոշի ես դարձնում եւ ասում. ի՛տ դարձեք մարդկանց որթիկ։ Որովհետեւ 1000 տարին քո առաջին ինչպես երեք վանորն է, որ անցកացավ եւ ինչպես մի պահ գիշերումը։ Ջրհեղեղով մողողում աս նրանց եւ նրանք քուն են լինում ինչպես խոտ, որ առավոտանց կանաչանում է։ Առավոտանց ծաղկում է եւ անցնում։ Իليكুনা կտրվում է եւ չորանում որովհետեւ մաշվեցանք խոբարկությունովը եւ քոսրտ մտությունով աշփոթվեցանք մեր անորենությունները դրիր քո առաջին մեր ծածուկ մեղքերը քո երեսի լույսի մեջ որովհետեւ ներ բոլոր օրերը փ찬ում են խոբարկությունովը մեր տարիներն ած են կացնում ինչպես ափեղ ծփի խոսք մեր տարիների օրերը 70 տարի են եւ եթե զորությունով 80 տարի ելինին նրանց парքն աշխտանք է եւ ցավ որովհետեւ շուտով է անցկenum եւ մենք թրճում ենք ով գիտե քո բարգուցյան զորությունը եւ քո սրտմտությունը ով ախիպես սովորեցում ես որ այնպես համարենք մեր օրերը որ իմաստուն սիրտ ընդունենք դարձիր դեր ինչեւ երբ խղճացիր քո ցառաների վրա կշտացում ես առավոտանց քո ողորմությունովը որ ցնցանք եւ ուրախ լինենք մեր ամեն օրերում ա Ուրախացում ես այն օրերի ճափովը, որ տերտմեցիր մեզ։ Այն տարիների ճափովը, որ նեղություն տեսանք։ Թող երևի քո ցարաներին քո горծը, եւ քո փարքը նրանց ֆորտ կանցը, եւ մեր աստծո վայլչությունը լինի մեզ վրա, եւ մեր ձերքի գործերը հաստատիր մեզանո, եւ մեր ձերքի գործը հաստատիր։ Ցարմոսի 91-րդ Բարցալի ծածկոցիտակ բնակողը ամենակարողի շուքիտակ է հังգստանում Ես կասեմ տիրոջը իմ ապավեն եւ իմ ամրոց իմ աստված որին ես հուսացած ե որովհետեւ նա կփրկի քեզ որ սողի ворогайթիցը ճարժանտամահիցը նա կծածկի քեզ իր փետուրներովը նրա թևերիտակ ապահով կլինես նրա ճշմարտությունը ասբար է եւ զրա դու ես վախենագիշերի զարհուրանքից Այն նետիցը, որ թռչում է ցերեկը, այն ժանտախտիցը, որ խավարում շուր է շուրը գալիս, այն հարվածիցը, որ սադկեցնում է կեսօրումը, հազար հոգի քողողմից կնկնեն եւ 10000 քո աչքողմիցը, բայց քես չի մտնেনা։ Միայն քո աչքերովը կնայես եւ ամբարիշների հատուցումը կտեսնես, որովհետեւ դու ես Տեր իմ հույսը։ Դու բարձրալին քես ապավենարիր։ Քես չորբան չի հասնի։ Եվ նեղություն չի մտենակող բնակարանին որովհետև իր հրեշտակներին հրամայել է քեզ համար որ պահեն քեզ քո բոլոր ճանապարներումը նրանք ձեռների վրա կառնան քեզ որ քո ոդը քարի չդպցնես առյուծների եւ իժերի վրա կգնաս առյուծի կորյուններին եւ իշապին ոդով կող կտաս որովհետև նա ինձ ցանկացավ եւ ես կփրկեմ նրան ես բարձր կանեմ նրան որ նա ճանաչում է իմ անունը նա կան չի դεπինց եւ ես կը լսեմ նրան ես նրա հետ կլինեմ նեղության մեջ կապրեցնեմ նրան եւ փարաвор կանեմ նրան երկայն օրերով կը կշտացնեմ նրան եւ իմ փրկությունը ցույց կտամ նրան զաղմոս 92 երորդ բարի է գոհանալ տերիցը եւ զաղմոս ասել քո անունին ով բարձրալ առավոտած պատմել քո ողորմությունը Եվ ጊշերը քո ճշմարտությունը տասնագիա նավագարանով եւ, և սագմոսարանով օրշնության զայնով քնարի հետ որովհետեւ դու տեր ուրախացիր ինձ քո ցերովը քո зерքի գործերովը ցնցում ես ով տեր քանի մեծ ես քո գործերը շատ խոր են քո խորուրդները հիմար մարդը չի իմանում եւ անմիտը չի հասկանում այս Անբարիչները խոտիպես բուսնելis ցախում են բոլոր անօրենություն գործողները, որ սատկեն հավիտյանս հավիտենից։ Բայց դու տեր, բարձրэс հավիտյան, որովհետև ահա քո ճշնամիները տեր, ահա քո ճշնամիները կկորչեն և կծրվին բոլոր անօրենություն գործողները։ Բայց իմ եղջյուրը կբարձրացնես, ինչպես մի եղջերույին, ես օծված եմ նորյյուղով և իմ աճը կկնայի իմ ճշնամիների վրա։ Եվ ականջս կը լսէ այն ճարագորձների մասին, որ վեր կացան ինձ վրա։ Հարթարը արմավենիի պես կը բուսնի, Լիբանանի ծայրին պես կը մեծանա։ Տiroջտան մեջտնկվածները մեր աստոսրահներում կը բուսնեն։ Ձերության մեջ էլ պտուղ կը բերեն։ Պարարտ եւ դալար կը լինին։ Որ պատմեն, թե ուղիղ է տերը, ինվեմը եւ անիրավություն չկա նրանում։ Հարմոս 93-րդ Տերը தாக்குවර է, նա մեծափառություն է հակած։ Տերը զորություն է հակած, եւ իր մեջը կապած է։ Սրա համար աշխարհը հաստատ է եւ չի շարժվում։ Հաստատ է քո աթորը սկզբիցը։ Հավիտենից ես դու։ Գետերը բարձրացնում են Տեր, գետերը բարձրացնում են իրਾਂց ծայնը, գետերը բարձրացնում են իրਾਂց գොරոցը։ Շատ ջրերի ձայնից ավելի զորավոր են ծովի ալիքները։ Ավելի զորավոր է Տերը բարձության մեջ։ Քո վկայությունները շատ հավատարիմ են։ Քո տանը վայելուչ է սրբություն ովտեր երկայն օրերով։ Զարմոս 94-րդ։ Օվտեր վրեժխնդրության աստված։ Օվ վրեժխնդրության աստված, հայտնվիր։ Բարձացիր, ով երկրի դատավոր։ Հատուցու տուր համբարձաններին։ Օֆտեշ, ամbarիշները ինչեւ երբ, ամbarիշները ինչեւ երբ կբարձենան։ Նրանք բխում եւ խոսում են գොරոզ բաներ։ Բոլոր անօրենություն գործողները բարձենում են։ Տեր, նրանք կող են տալիս քո ժողովուրդը եւ նեղացնում են քո ժառանգությունը։ Սپانում են դին, որ թե վայրին եւ ըփանդուխտին եւ որფერին կոտորում են։ եւ ասում. Տերը չի տեսնում եւ Հակոբի Աստվածը չի իմանում։ Իմացեք, ով հիմարներ ժողովրդի մեջ, եւ դուք ով անմիտներ, երբ կհասկնակ։ Միթը ականջը տնկողը չի լսի, կամ թե աչքը ցեղцоղը չի տեսնի։ Միթը ազգերը խրատողը չի հանդիմանի, նա որ մարդիս գիտություն է սովորեցնում։ Տերը ճանաչում է մարդկանց խրուրտները, որուն այն են։ Երանի այն մարդին, որ դու խրատում ես նրանով դեր, եւ քո օրենքից է սովորեցնում ես նրան որ հանդստացնես նրան ճարության օրերիցը ինչպես որ խորփորվի անբարեշտի համար որովհետև Տերը երեսից չի գցում իր ժողովուրդը եւ չի թողում իր ժառանգությունը որ դատաստաննա դեպի արդարություն դառնա եւ նրա յետևից կգնան բոլոր սրտով ուղիղները ով վեր կգենա ինձ այդ ճարերի դեմ ով ինձ այդ կկանգնի նրանց դեմ որ անօրենություն են գործում եթե Տերն օկնություն չլիներ ինձ Քիչ կմնար, որ իմ անձը լրության մեջ բնակվեր։ Եթե ասում եմ, ոտը ցողդողում է, տեր քովողորմությունը հաստատում է ինձ։ Իմ հոգին իմ սրտումը շատանալիս, քո մխիթարությունն են ուրախացնում ինձ։ Միթե անորենությանա թորը քեց հետ հաղորդակիցը, որ ճարիք է շինում հրամանի դեմ։ Նրանք շողովում են արթարի անձի դեմ, եւ անմեղի արյունը դատապարտում։ Բայց տերն ինձ ապավենե։ Եվ Իմ Աստվածն է Իմ հույսի վեմը։ Եվ նա նրանց կհատուցան է իր անզանորության պես։ Եվ իրանց ճարությունովը կջնջի նրանց։ Տեր Աստվածը կջնջի նրանց։ Սաղմոս 95-րդ։ Եկեք ցնցանք Տերովը, աղաղակենք դեպի մեր փրկության վեմը, Թող գոհություն տալով ցանկ նրա երեսի առաջը, Սաղմոսներով աղաղակենք դեպինա որովհետև Տերը մեծ աստված է եւ մեծ ཐակavor ամեն աստվածների վրա որ նրա ձեռքին են երկրի խորքերը եւ սարերի բարձրությունները նրանն են որ նրանն է ծովը եւ նա հaraf նրան եւ նրա ձեռքերը ստեղծեցին ցամաքը եկեք երկշպագություն անենք եւ երեսի վրա անկնենք ծունը դնենք մեծ ստեղծող Տիրոջ առաջին որովհետև նա է մեր աստվածը եւ մենք նրա արդի ժողովուրդը Եվ նրա ձերքի ոչխարներն են։ Այսօր եթե նրա ձայնը լսեք, մի ընդածնեք ձեր սրտերը ինչպես Մերիբայումը, ինչպես փորձության օրումը Անապատի մեջ։ Որ որ ձեր հայրերը փորձեցին ինձ, քնեցին ինձ, թեև իմ գործերը տեսան։ 40 տարի զզվեց այն ազգիցը, եւ ասեցի. նրանք այնպիսի ժողովուրդ են, որ մոլորված են սրտով։ Նրանք չեն ճանաչում իմ ճանապարները։ Որ երթուมารի ինբարկությունոմը թե նրանք չեն մտնի իմ հանդստությունը։ Սաղմոս 96-րդ։ Տիրոջը նոր երկ երկեցեք։ Երկեցեք Տիրոջը ամեն երկիր։ Երկեցեք Տիրոջը։ Օշնեցեք նրա անունը։ Խարոզացեք Օրեցոր նրա փրկությունը։ Պատմեցեք հեթանոսների մեջ նրա փարքը։ Ամեն ազգերի մեջ նրա հրաշքները։ Որովհետև Տերը մեծ է։ Եվ շատ ողնված ահա որ են ա ամեն աստվածների վրա որովհետև ազգերի բոլոր աստվածները կուրքեր են բայց Տերն հարավ երկինքը Փառք եւ մեծություն կա նրա առաջին զորություն եւ գեղեցկություն նրա սրբության մեջ տվեք Տիրոջը ով ազգերի ցեղեր տվեք Տիրոջը փառք եւ զորություն տվեք Տիրոջը նրա անունի փառքը ամצא բերեք եւ մտեք նրա սրահները Երկրպագություն արեք Տիրոջը Սուրբ Զարթանքով։ Վախեցեք նրա երեսից, ով ամեն երկիր։ Ասացեք հեթանոցների մեջ. Տերն է ཐակavor։ Սրա համար աշխարհը հաստատ է, չի շարժվում։ Նա ժողովուրդները կդատե ուղությունով։ Երկին քթող ուրախ լինի, եւ երկիրը ցնցա։ Ծովը գորգորա իր լիությունովը։ ដաշն ուրախանա եւ ամենը, որ նրանում կա։ Խոցցան ցան անտարի ամեն цаրերը։ Տիրոջը առաջին, որ նա գալիս է, գալիս է որ երկիրը դատ է, նա աշխարհը կդատի արդարությունով եւ իր ժողովուրդներին, իր ճշմարտությունով։ Սառմոս 97-րդ։ Տերն է ցաքավոր, թող երկիրը ցնցա եւ շատ կղզիները ուրախ լինին։ Ամփի եւ մարախուխ կանաչ կողմով։ Արթարություն եւ իրավունք նրա աթորի հիմունքն են։ Կրակ է գնում նրա արջևից եւ չորս կողմովը այրում է նրա ծշնամիներին։ Նրա փայլակները լուսավորում են աշխարհը։ Երկիրը տեսնում է եւ դողում։ Սարերը մոմի պես հալվում են ጢրոջերեսիցը։ Ամեն երկիր ጢրոջերեսիցը։ Երկինքները պատում են նրա արթարությունը եւ բոլոր շողովորտները տեսնում են նրա փառքը։ Թող ամաչեն բոլոր կուրքերի цаրայողները, որ բարձenum են փուճ կուրքերով։ Բոլոր աստվածները նրան երկրպագություն անեն։ Սեյոնը լսում է եւ ուրախանում է, եւ Հուդայի աղջիկները ծնծում են։ Քո իրավունքի համար, Տեր, որովհետեւ դու ովտեր բարձր ես բոլոր երկրի վրա, շատ բարձրացար բոլոր աստվածների վրա։ Օվ ծիրոճը սիրողներ, ատեցեք չարը։ նապահում էի սուրբերին անձերը։ Անբարիշների ձեռքիցը քփրկե նրանց։ Լույսը ցակում արթարին եւ ուրախություն սրտով ու ուղիղներին։ Ուրախացեք Տերովը, ո՛վ արթարներ։ Եվ օրնեցեք նրա սուրբ հしゃտակը։ Սաղմոս 98-րդ։ Տիրոջը նոր երկեր կերկեցեք, որ նա հրաշքներ արավ։ Փրկեց նրան նրա աչ ձեռքը եւ նրա սուրբ բազուկը։ Տերը ճանաչեց իր փրկությունը։ Եվ ազգերի աչքի առաջին հայտնեց իր արդարությունը։ Նա հիշեց իր ողորմությունը եւ իշ ճշմարտությունը իսրայելի ցան վրա։ Երկրի ամեն ցայրը տեսան մեր աստծո փրկությունը։ Ծնծացեք Տիրոջ առաջին ով ամեն երկիր։ Օրտնեցեք եւ երկեցեք եւ սաղմոս ասացեք։ Սաղմոս ասացեք Տիրոջը քնարով, քնարով եւ սաղմոսների ձայնով, փողով եւ ճեփորի ձայնով ծնծացեք Եհովա Թագավորի առաջին։ Թող գորացովը եւ նրա լիութুনা աշխարհը եւ նրանում բնակողները գետերը ծապտան зерքով սարերը միածին ցնցան ጢրոջ առաջին որ նա գալիս է երկիրը դատելու նա կդատե աշխարհը արդարությունով եւ ժողովուրդներին ուղությունով սաղմոս 99-րդ Տերն է թագավոր ժողովուրդները թող շփոթվին նա նստում է քերովբեների վրա Թող երկիրը շարժվի։ Տերը մեծ է Սիոնում, եւ նա բարձր է ամեն ժողովուրդների վրա։ Թող ողջնեն քո մեծ եւ ահաւորանունը, որ սուրբ է, եւ Թագավորի զօրութիւնը իրավունք է սիրուն։ Դու հաստատեցիր ուղիղ կարքը, դու իրավունք եւ արդարութիւն արիշ Հակոբի մեջ։ Բարձր արեք մեր Տեր Աստուծո՛ն, եւ երկրպագութիւն երկր արեք նրա ոտների patվանդանի առաջին, նա սուրբ է mosteseyeva hariona nerakahananeri mech yev samuela neranuna kanchogneri mech depitera kanchetsin yev na lesets nerants ampisyunum ana khosumer nerants et nerang pahumayn neravgayutyunere yev orenkha vortevav nerants ofter mer astvatsa du vor lesumei nerants du nerants hamardnerog astvats eir te yev voresh khntrog nerants gortseri hamar bars hararek mer ter astsun Եվ երկաշպագություն արեք դեպի նրա սուրբ撒ը, որ մեր Տեր Աստվածը սուրբ է։ Սաղմոս 100։ Աղաղակեցեք դեպի Տերը, ով ամեն երկիր։ Ծառայեցեք ծիրոճ նուրախությունով։ Եկեք նրա երեսի առաջ ցնծությունով։ Ճանաչեցեք, որ Տերն է Աստված, նա արավ մեզ, և ոչ թե մենք, որ մենք նրա ժողովուրդը, եւ նրա արոտի ոչխարներն ենք։ Մտեք նրա դռները գոհությունով։ Նրա սրահները փառաբանությունով։ Գոհացեք նրանից և ողջունեցեք նրա անունը, որովհետև Տերը բարի է, և նրա ողորմությունը հավիտյան, և նրա ճշմարտությունը ազգից ինչև ազկ։ Սաղմոս <this> 101-րդ։ Ողորմություն եւ իրավունք երկեմ քեզ, ով Տեր, Սաղմոս ասեմ։ Իմաստությունով կգնամ կատարելության ճանապարհ ու Երբ կգաս ինձ մոտ իմ սրտի անմեղությունը կգնամ իմ տան մեջ իմ աչքի առաջին ճարբան չեմ դնի անորենություն գործողին ատում եմ նա ինձ չմոտենա ծուրսիրտը պետք է հեռանա ինձանից չարին չեմ ճանաչի նա որ ծածուկ բամբասում է իր ընկերի դեմ նրան կջնջեմ նա որ ամբարտավան է աչկերով եւ հպարտ սրտով նրան չեմ կարող համբերել իմ աչքերը երկրի հավատարիմների վրա է Որինչ հետ բնակվեն։ Անմեղ ճանապար գնացողը գծարայ է ինձ։ Նենգություն անողը չի բնակվի իմ տան մեջ։ Նա որ սուտ է խոսում, հաստա չի մնա իմ աչքի առաջին։ Արըոտած կջնջեմ երկրի ամեն ամbarիշներին, որ ծիրոճ քահակիցը սատկեցնեմ բոլոր անօրենություն գործողներին։ Ծարմոս 102-րդ։ Օվթեր, լսիր իմ աղօթքը եւ իմ աղաղակը քո քեզ մոտ կա։ Մի tagz ներերս այդ ինձանից իմ նեղության օրը։ Խոնարեցու ականջից ինձ մոտ։ Այն օրը որ կանչեմ շուտով պատասխան tour ինձ, որովհետև իմ օրերը ծուխի պես վերջացան եւ իմ ոսկորները ճոր խրիվի պես այրվեցին։ Սիրտս կոտրված հավ եւ ծամակեց խոտի նման, որ հաց ուտելըս էլ մոռացա։ Արաչանկից զայնիցը ոսկորսի մարմնից կբավ։ Ես նմանացի անապատի հավալուսին։ Ավերակների բույնպես եղա։ Անքուն մնացի եւ նման եղակտորի վրա մինացծդի։ Ամենօրնախատում են ինձ ինթշնամիները, ինձ, ինձ դեմքատաղացները երթում են անում ինձանով, որովհետեւ մոխիրը ուտում եմ հացիպես ու խմելիկս արտասուքի հետ եմ խառնում։ Կոբարկության եւ սրտմտության համար, որ դու ինձ վեր առար եւ դու ինձ գցեցիր։ Իմ ուռերը երկարացած շուքիպես են։ Եվ ես խոտիպես չորացա բայց դու տեր հավիտյան կաս եւ քո հիշատակը ազգից ոչեվ ազկ դու վեր կգենաս սիոնին կվողորմես որովհետեւ ժամանակ է նրան ողորմելու որովհետեւ որոշված ժամանակը հասավ որովհետեւ քո цаរաները հավանեցին նրա քարերին եւ նրա փոշին խեղճան գալիս ապա հեթանոսները կվախենան տիրոջանունից Եվ երկրի բոլոր <th> թակավորները քո փարքիցը որ Տերը Շինեց Յոնա երևացավ իր փարքովը նամտի կե տալիս խեղճերի աղօթքին եւ չի անարգում նրանց աղօթքը սա պիտի գրվի եկոհազգի համար եւ ստեղծելու ժողովուրդը տիրոջը կգովէ որ նա իր սրբության բարձրութունիցը մտի կե տալիս ծերը երկընքիցը նայում է երկրի վրա որ կլսէ կապվացի հառաչանքը եւ արծակե մահի ворդ կանցը Որ պատմեն Սիոն ու մտիրոջանունը եւ նրա գովա սանկա Երուսաղեմումը երբ որ megen թէ ք շողովեն ժողովուրդները եւ թակավորությունները ጢրոճը ցառայելու համար նա թուլացրեց ճանապարումը իմ զորությունը եւ կարճացրեց իմ օրերը ես ասացի ո՛վ աստվածիմ վեր մի առնիր ինձ իմ օրերի կեսումը քո տարիները ազգից միջև ազգեն առաջուց երկրի հիմունք հաստատեցիր Եվ քո ձեռքի գործն է երկինքը։ Նրանք կկորչեն, բայց դու կմնաս։ Եվ նրանք ամենը շորի պես կմաշվին, հագուստի պես կփոխես նրանց, եւ նրանք կփոխվեն։ Բայց դու նույնն ես։ Եվ քո տարիները չեն վերջանա։ Քո цаរաների ворթիկը կբնակվեն, եւ նրանց ծերունդը հաստատ կմնա քո առաջին։ Սաղմոս 103-րդ։ Օրտնի ծիրոճը, ով իմ անձը Եվ բոլոր իմ ներսը նրա սուրբանունը օրդնի ծիրոճը ով իմանձը ես նի, իմ նի մորանա նրա բոլոր բարիքները որ ներում է քո բոլոր ողքերը բժշկում է քո ամայն ցավերը որ փրկում է քո կյանքն ապականությունից որ պսակում է քեզ շնորհքով եւ ողորմությունով որ կształացնում է քո սիրտը բարությունով եւ քո մանկությունը նորոգվում է արծվիպես արդարություն է անում Տերը Եվ իրավունք բոլոր զրկալներին։ Նա իմացավ իր ճանապարդները Մովսեսին, իսرائیլի ործկանցը իր ցորը։ Բարեգութ եւ ողորմած է Տերը, երկայնամիտ եւ բազմագույտ։ Նա իսբար չի բարկանա, եւ ողջի պահի հավիտյան։ Նա չի անում ես մեր մեղքերի համեմած, եւ չի հատուցանում ես մեր անօրենությունների համեմած։ Այլ որքան որ բարձ է երկինքը երկրից վրա, Այն կանսոդը wołը նրա ցութը Իրանից վախեցողների վրա Որքան որ, որ արևելքը հերույ է արևմուտքիցը այնքան նա հերացրեց մեզանից մեր հանցանքները ինչպես որ հայրը կգթա ворթիներին այնպես գտած է դերը Իրանից վախեցողներին որովհետև նագիտը մեր կազմվածքը հիշում է որ խող ենք մենք մարտի սորերը խոտի նման են ինչպես դաշտի ծաղիկը այնպես ցախում է երբ որ քամին անցնում է նրա վրա նալ չկա եւ նրա տեղը այլևս չէ ճանաչում նրան բայց ծիրոճ ողորմությունը հավիտենից ոչ միով հավիտյանաս իրանից վախեցողների վրա է եւ նրա արթարությունը որդ կանց ֆորթիների վրա նրա ուխտը պահողների վրա եւ նրանց վրա որ հիշում են նրա պատվիրանքները նրանց կատարելու համար ծերը երկընքումը հաստատեց իրաթորը եւ նրա թակավորությունը տիրում է բոլորին Օշնեցեք տիրոջը, ով նրա հրեշտակներ, հզոր զորությամբ, որ կատարում է նրա խոսքը, սրա խոսքի ձայնը լսելով։ Օշնեցեք տիրոջը, ով նրա բոլոր զորքեր, նրա պաշտոնյաներ, որ կատարում են նրա կամքը։ Օշնեցեք տիրոջը, ով նրա բոլոր արարածներ, նրա Տերության ամեն եղերումը։ Օրտնից տիրոջը, ով իմանձը։ Սաղմոս 104-րդ։ Օշնի ծիրոջը ով իմանձը, ով դեր իմ աստված, դու շատ մեծ ես, գեղեցկություն եւ փարք ակացես։ Լույսը սահկնում ինչպես հանվերծ, երկինքը տարածում ես ինչպես վարակույր։ Նայ ծերնատունները ջրերի վրա է շինում, ամպերը շինում է իրան քարք, քամի տևերի վրա է գնում։ Իր հրաշտակները քամիներ է շինում, իր պաշտոնյաները այրող կրակ։ Նա հաստատեց երկիրն իր հիմունքի վրա որտեղից է չշարժվի բնավ եւ հավիտյան 안դունդովը ծածկեցին նրան ինչպես հանդերձով ջուրերը կանգնում են սարերի վրա խոսաստելուցը փախչում են նրանք khovorotmunki ձայնից հասարսապելով իթեն գնում սարերը բարձրանում են ձորերը իջնում այնտեղ ուր որ հաստատեցին նրանց համար դու սահման դրիր նրանով չեն անցկেনা հետ չեն դառնա որ երկիրը ծածկեն Եվ ախբյուրներից բխեցնում զորերումը Սարերի միջովը գնում են նրանք Նրանք խմեցնում են բոլոր վայրի գազաններին եւ վայրի աշըը կտրում են իրանց цаրավը Նրանց վրա երկնքի թրջուններն են բնակվում ճուղերի միջիցը ձայն են տալիս Նա խմեցում է սարերին իր վերնատներիցը Քո գործերի պատուղներովը կշտացնում ես երկիրը Խոտը բուսցնում անասունների համար Եվ բանջար մարտի օկտի համար, որ հացանés երկրիցը։ Եվգինի, որ ուրախացնում է մարտոսիրտը։ Նրա երեսը փայլեցնում է յուղից։ Եվ հաց, որ հաստատում է մարտի սիրտը։ Կշտանում են տիրոջ ծառերը, Լիբանանի այրերը, որ նա տնկեց, որ այնտեղ թռչունները բույն են դնում։ Եվ արագիլը եղևնիների վրա շինում է իր տունը։ Բարձր ծառերը վայրի այծերի համարապավեն են։ Եվը մեծ ճակարների նաշինեց լուսինի ժամանակների համար արեգակը ճանաչում է իր մուտքը խավար է դնում եւ գիշեր է լինում նրանում ման են գալիս անտարի ամենգազանները հարությունների կորյունները մռնչում են հապշտակելու եւ աստվածանից խնդրում են իրਾਂց ղերակուրը երբ որ արեգակը դուրս է գալիս ետ են քաշվում եւ իրանց որջերումը պարկում մարտը դուրս է գնում իր ղորցին Եվ իշ ծառայությանը, ինչև իրիկուն, որքան մեծ են քողորձերը ովտեր, նրանց բոլորն իմաստությունով է սարել։ Երկիրը լիքն է քո ստեղծվածներովը։ Այս մեծ եւ լայնծովն է։ Այնտեղ սողացողները անթիվ են։ փոքր կենթանիներ մեծերի հետ։ Այնտեղ նավերը ման են գալիս։ Այն լևիաթանը դու ստեղծեցիր, որ խաղаն նրանո։ Սրան կամենքա կա քեզ են սпасում որ նրանց կերակուրտас իրան ժամանակին դու տալիս ես նրանց եւ նրանք հավաքում են դու բացես անում քո ձերքը եւ կշտանում են բարիկով երբ որ ցածկում ես քո երեսը սարսափում են երբ որ վեր ես առնում նրանց հոգին մեռնում են եւ իրանց հողին են դառնում հոգիտ ուղարկում ես ստեղծում են եւ դու նորոգում ես երկրի երեսը տիրոջ парքը հավիտյան լինի Ձերն ուրախ լինի իր գործերովը։ Նա նայում է երկրի վրա, եւ սադողում է։ Նա դպչում է սարերին, եւ նրանք ծխում են։ Ես կոչնեմ ծիրոճնim կյանքումը։ Սաղմոս կասեմ իմաստուն, քանի որ կամ։ Քաղցը պիտի լինի իմ մտածությունը նրա վրա։ Ես ուրախ կլինեմ Տերով։ Մեղաորները կպակացան երկրիցը, եւ անբարիշներն էլ չեն լինի։ Որտنين ծիրոճը, ով իմանձը։ Ալելուիայ։ Սաղմոս 105-րդ։ Գոհացեք Տերիցը։ Կանչեցեք նրա անունը։ Պատմեցեք ազգերի մեջ նրա գործերը։ Օրհնեցեք նրան, սաղմոս ասացեք նրան։ Խոսեցեք նրա ամեն հրաշքները։ Պարծենցեք նրա սուրբանունովը։ Ուրախլինի Տիրոջը խնդրողների սիրտը։ Խնդրեցեք Տիրոջը եւ նրա զօրությունը։ Խնդրեցեք նրա յերեսը ամեն ժամանակ։ Հիշեցեք նրա հրաշքները, որ արավ, նրա նշանները եւ նրա べるան իրավունքը։ Ով նրա Աբราհամ ցարայի זավակները, նրա ընտրյալ Հակոբի որդիկը։ Ինքը Եհովան է իմ աստվածը։ Նրա իրավունքներն ամեն երկրի մեջ են։ Նա հիշում է Հավիթյան իրուխտը, այն խոսքը, որ պատվիրեց ոչ միշտ հազար ասկ, այն որ Աբราհամի հետ դրավ եւ իր երթումը Իսահակի հետ։ Եվ հաստատեց, որ Հակոբի համար օրենք, եւ Իսրայելի համար հավիտենական ուխտին, ասելով. Քես կտամ Խանանի երկիրը, որ ձες շառանգության երկիր լինի, երբ նրանք ցակավաթիվ էին, քիչ եւ բանդուխ դրանում, եւ ազգից ազգ էին գնում։ Թագավորությունից ուրիշող ըվրթի մեջ նա ցույց տավ մարգարծ, որ նեղացնեն նրանց, եւ Թագավորներ պատճեց նրանց համար։ Մի դեպքիկ իմոցիաներին։ Եվ իմ մարգարեներին ճարմի անեք։ Եվ սով կանչեց երկրի վրա։ Եվ հացի ամեն զորությունը կոտրեց։ Նրանց առաջից մարտ ուղարկեց։ Հովսեփը ծառայության մեջ ծախվեցավ։ Չարչարեցին նրա ոտները ապանքի մեջ։ Նրա անձը երկաթի մեջ մտավ։ Ինչև այն ժամանակ, որ նրա խոսքն եկավ, տiroջ խոսքը փորձեց նրան։ Թակավորն ուղարկեց եւ արցակեց նրան նա որ դիրապետում էր ժողովուրդներին ազատեց նրան նա տեր դրաֆ նրան իր տան վրա եւ իշխան իր ամեն ծածվածքի վրա որ իշխաններին կապ է իր կամքիպես եւ ծերերին իմաստունան է եւ իսրայելն եկավ Եգիպտոս եւ իհակոբը pandուղդ եղավ քամի երկրումը եւ նախ իշ շատացրեց իշխորը եւ նրան զորեղացրեց իր ճշնամիներից փոխեց նրանց սիրտերը որ ատեն իր ժողովուրդը որ նենգություն անեն իր ցարաների դեմ իր ցարա մովսեսին ուարկեց ահարոնին որ ընտրել էր նրանք ցույց տվին նրանց մեջ նրա նշանների գործերը եւ հրաշքներ կամի երկրումը խավար ուարկեց եւ խավարեցրեց եւ նրա խոսքին չհակարակվեցան նրանց ճյուրերը փոխեցարյուն եւ նրանց ցկները սփանեց նրանց երկիրը գործեր դուրս տվավ Տակավորի ներսի սենյակներումն էր ասաց եւ շնաճանջն եկավ մժեղներն էր նրանց բոլոր սահմանների մեջ անձրևի տեղ կարկուտ տվավ նրանց եւ կրակի ոց նրանց երկրումը նրանց ворթերն ու թզենիները զարկեց եւ նրանց սահմաների ծառերը փշրեց ասաց եւ մարախն ու թրթուրն եկավ որ թիվ չկար որ կերավ բոլոր խոտը նրանց երկրումը եւ նրանց արտերի պատուղը կերավ Եվ զարկեց նրանց երկրում ամեն անդրանիկներին եւ նրանց զորության ամեն առաջիններին եւ նրանց հանեց արծաթով եւ ոսկեով եւ նրանց ցեղերումը կար մար չկար Եգիպտոսն ուրախացավ նրանց դուրս գալու վրա որ սրանց սարսափնանկել էր նրանց վրա Ամփ տարածեց որ Հովանի լինի եւ կրակ որ դիշերը լույս տա խնդրեցին եւ նա լորա մարգիներ բերավ եւ երկնքի հացով կշտացրեց նրանց Վըմը պատարեց եւ ջուրեր բխեցին։ Գետեր գնացին անջուր տեղերuma, որովհետեւ նա հիշեց իր Սուրբ խոսքը եւ Իս Աբրահամ ծառային եւ հանեց իր ժողովրդին ցնծումով եւ իր ընտրեալներին ուրախությունով։ Եւ հեթանոսների երկիրները տվավ նրանց եւ ազգերի վաստակները ժառանգեցին նրանք, որ նրա պատվիրանքները պահեն եւ նրա օրենքները կատարեն։, կատարեն. Ալելույա։ Սաղմոս 106-րդ Ալելույա։ Գոհացեք Տիրից ворբարի է, որ նրա ողորմությունը հավիտյան է, ով կբաց մեծ իջ զորությունը, ով կիմացնե նրա բոլոր գովասանքը, Երանի իրավունք պահողներին եւ ամեն ժամանակ արդարություն անողներին։ Հիշիր ինձ, Տեր, քո ժողովրդի վրա ունեցած հաճությանդ պես։ Աիցելություն արա ինձ քո փրկությունով։ Որտեսնեմ քոնտրիալների հաջողությունը։ Ուրախնամ քո ազգի ուրախությունովը։ Պարծենամ քո ժառանգությունովը։ Մենք մեղանչեցինք մեր հայրերի հետ։ Անորենություն արինք եւ ամբարեշտություն գործեցինք։ Մեր հայրերը Եգիպտոսումը չհասկացան քո օրաշկները։ Չհիշեցինք օ մեծ ողորմությունը եւ հակառակ կացած ովի մոտ, կարմիր ծովի մոտ։ Բայց նա ֆրկեց նրանց իրանունի համար որ հասկացնե իր զորությունը եւ կարմիր ծովին հաստեց եւ նաց համակեց եւ նրանց կնալ տվավ անդունդի միջովը ինչպես անապատում եւ նրանց փրկեց աթողի зерքիցը եւ նրանց ազատեց թշնամուի зерքիցը եւ ջուրերը ծածկեցին նրան նեղացողներին որ նրանցից մեկն էլ չմնաց եւ հավատացին նրա խոսքերին օրտնեցին նրա օրդնությունը Vatshutov moratsa naragortsera yev ch spasatsin narakhorutnerin yev tsankatsan tsankutyunov anapatoma yev portsetsin asun anjurteguma yev na narants tvav irants uzatsa yev vatuzutyun uvarqets narants anzerin yev narank nakhanzetsin mofsesi dem banakuma yev tiroch surp aharoni dem yerkira batsvetsav yev kultavav dathanin yev tsatsqets abironi zhogovkin Գрақ բորբոքվեցավ նրան ժողովքումը։ Բոց մաշեց անբարիշներին։ Հորտ չինեցին Խորեբումը եւ երկրպագություն տվին Զուլաթոպատկերին։ եւ իրենց ֆարքը փոխեցին խոտաճարակ հորթի նմանության։ Մորացան իրենց ֆրկիճ աստուն, որ մեծամեծ գործեր արավ Եգիպտոսումը։ Հրաշքներ կամ երկրումը։ Ահա որ բաներ Կարմիճովի վրա։ Եվ ասացած որ սատկեցնեն նրանց, եթե նրան Անտրեալ Մովսեսը կանգնած չլիներ մեջտեղը նրա առաջին, որի հետ դարձնա նրա բարկությունը սատակեցնելուց։ Եվ նրանք անարգեցին այն ցանկալի երկիրը, չհավատացին նրա խոսքին։ Տարտընջեցին իրանց վրաններումը, ծիրոջ ձայնին չլսեցին, եւ նա բարձրացրեց իր ձեռքը նրանց վրա, որ նրանց վայր գցան պատումը։ Եվ նրանց զավակը հեթանոսների մեջ գցէ, եւ նրանց ծրվե երկիրների մեջ բայց նրանք բելֆեգովրին կը բան եւ մերելների զոհերը կերան եւ բարկացին աստուն իրանց գործերովը եւ ժանտամահը հասավ նրանց վրա ապապենը հەسը վերկացավ եւ դատաստան արավ եւ մահը արքիլվեցավ եւ սա համարվեցավ նրան արթարություն ազգից միջև ազկավիտյան եւ բարկացին նրան մերիբայի ջրերի վրա եւ մոսեսին չար եղավ նրանց պատճառովը Որոփետեվ դառնացին նրա հոգին եւ նամեղանչեց իր շրթունքներովը Նրանք չկործրին այն ազգերին, որտեղն ասեց նրանց, այլ խառնվեցան հեթանոսների հետ եւ սովորեցին նրանց գործերը եւ ծառայեցին նրանց կորքերին Նրանք ել որոգայթ եղան նրանց համար եւ նրանք մատաղ արին իրਾਂց ֆորթիկը եւ իրਾਂց աղջիկները դևերին եւ անմեխարյուն թափեցին իրਾਂց ֆորտ կանց եւ իրਾਂց աղջկանց արյունը Ոոր նրանց մատաղ արին քանանի քուրքերին եւ երկիրը բղծվեց ավարյունով եւ նրանք բղծվեցան իրանց գործերովը եւ pornəkություն արին իրանց արարմունքներովը եւ տիրոջ բարկությունը բորբոքում վեցի ժողովրդի վրա եւ նա զզվեցի ժառանգությունիցը եւ նրանց մատնեց հեթանոսների ձեռքը եւ նրանց ատողները տիրապետեցին նրանց վրա եւ նրանց ճշնամինները նեղացին նրանց Եվ նրանք խոնարհվեցան նրանց երկիտակ։ Նա շատ անգամ ཕրկեց նրանց, բայց նրանք դեռնացին նրան իրանց խորութներովը եւ փչացան իրանց անօրենությունների պատճառով։ Եվ նա նայեց նրանց նեղությանը, երբ որ նրանց աղաղակը լսեց, եւ իր ուխտը հիշեց նրանց համար, եւ զղչած իր մեծ ողորմության պես։ Եվ նրանց ողորմություն գտնել տվավ այն ամենի առաջին, որ գերի արին նրանց։ Փրկիր մեզ, ո՜վ Տեր։ դե Մեր Աստվածա եւ Ժողովուրդ մեզ հեթանոսների միջից որ գոհանանք քո Սուրբանունիցը եւ օրհնությունովդ բարձենանք։ Օշնեալ է Եհովան, Իսրայելի Աստվածը հավիտենից մինչև հավիտյանս։ Եւ բոլոր ժողովուրդն ասէ. Ամեն։ Ալելույա։ Սաղմոս 107-րդ։ Գոհացեք Տերիցը, որ բարի է, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Տերոչ փրկվածներն ասեն, որ նրանց փրկեց Թշնամուի ձեռքիցը, որ նրան շողովեց երկիրներիցը, արևելքից եւ արևմուտքից, հյուսիսից եւ ծովից, որ նրանք մոլորված էին անապատում, անջուր ճանապարումը, որ բնակվելու խաղակ չգտան, սոված եւ ծարավ էին, եւ նրանց անձերը թուլացան իրાંցում, եւ նրանք դեպի դեր նաղավակեցին իրાંցնեղությունումը, եւ նա փրկեց նրանց իրાંց վիշտերիցը։ Եվ առաջնորդեց նրանց ուղիղ ճանապարով, որ բնակվելու քաղաք կնան, թող գոհանան ծերիցը նրա ողորմության համար եւ նրա հրաշքների համար, որ արավ մարդկանց worthinerin, որ նա կշտացնում է կարոտացանձին եւ լցնում է սովածանձը բարությունով, նրանք, որ, նրանք, որ նստում էին խավարի եւ մահի շոկումը, ողությունով եւ երկաթով կապված, որովհետեւ աստծո խոսքերին հակարակ կացան։ Եվ բարցալի խորհուրդներն անարգեցին։ Եվ նա նրանց երտեխոնարեցրեց նեղությունով, որտը կարացան։ Եվ ոչ ով չկար որոկներ։ Եվ դեպիտեր նավաղակեցին իրանց նեղությունuma, եւ նրանց փրկեց իրանց վիշտերիցը։ Նրանց հանեց խավարիցը եւ մահվան շուքիցը։ Եվ նրանց կապանքները կտրատեց։ Թող կոհանանտերից նրա ողորմության համար եւ նրա հրաշքների համար, որ արավ մարդկանց worthinerin։ Մորֆետևն ապղն զիդերները փշրեց եւ երկաթինը գերը կոտրատեց։ Հիմարներն իրանց անօրենության ճանապարի համար եւ իրանց անիրավությունների համար նեղություն քաշեցին։ Նրանց ազերը ամեն կերակրի զզվեցին եւ ոչև մահի դերները մտեցան։ եւ դեպիտերն աղաղակեցին իրանց նեղությունuma եւ նա նրանց փրկեց իրանց վիշտերիցը։ Իր խոսքն ուղարկեց եւ նրանց բժշկեց։ Եւ նրանց ազատեց իրանց գորուստիցը։ Թոգոհանան տերից ու նրա ողորմության համար եւ նրա հրաշքների համար, որ արավ մարդկանց 4-իներին։ եւ գողության պատարակներ մատուցան են եւ նրա գործերը պատմյան ծնծությունով։ Նրանք ворծովն են իճնում նավերով եւ գործ կատարում շատ ջերերում։ Նրանք տեսան tilde գործերը եւ նրա հրաշքները անդունդում։ Նա ասեց. եւ մրիկ քամի վերկացավ։ Նրա ալիքները բարձրացրեց։ Վերելան երկինքը, վայրիչանանդունդը, եւ նրանց անձերը մաշվեցան մեղությունով։ Շփոթվեցան եւ տատանվեցան, ինչպես արփաց մարդ։ եւ նրանց ամենի մաստությունը կորավ։ եւ դեպի դեռ նաղակեցին իրանց նեղությունում, եւ նա նրանց փրկեց իրանց վիշտերից։ Մռի քամին հանդարտության դարձրեց, եւ նրա ալիքները հանգստացան։ Եվ նրանք ուրախացան, որ դա ثارեց։ Եվ նա առաջնորդեց նրանց դեպի նավահանգիստ, որ ցանկանում էին նրան։ Թող կողանան ծերից նրա ողորմության համար եւ նրա հրահանգների համար, որ արավ մարդկանց ֆորթիներին։ Եվ բartzրան են նրան ժողովրդի ժողովքում, եւ ծերերի ատյանումը օշնեն նրան։ Նա գետեր անապատ է դարձնում, եւ ջրերի գնացքները ցարավ երկիր։ Պտղաբեր երկիրն աղի հող նրա մեջ բնակողների ճարության համար անապատը ջրերի լիճը փոխում եւ ցարավ երկիրը ջրերի գնացք եւ այնտեղ բնակեցնում է սովածներին եւ նրանք խաղակ են հաստատում բնակվելու համար եւ արտեր են ցանում եւ այգիներ տնկում որ արմտիկների պտուղ բերեն եւ նա օրտնում է նրանց որ շատ շատանան եւ նրանց անասունները չի փակածեցնում Դարcial pakasվում են եւ ցածանում ճարիկների նեղունից եւ դրդմությունից։ Նանալգան քեթապում իշխանների վրա եւ նրանց մոլորեցնում է անճանաբար անապատումը, բայց բարձացնում է աղքատին խեղճուցունից եւ նրա ցեղը ոչխարների հոտի պես է շինում։ Ուղիղներն այս կտեսնեն եւ ուրախ կլինին, եւ ամեն անորոኝነት կխթե իր բերանը։ Ո՞վ է իմաստուն, որ այս բաները բահե։ Եվ նա կհասկանա տիրոջ ողորմությունները։ Սագմոս 108։ Իմ սիրտը պատրաստ է ով աստված։ Ես կերկեմ եւ սագմոս կասեմ, նաեւ իմ Փարխովը։ Զարտնիր Սագմոսարան եւ քնար։ Եվ ես զարտնեմ առավոտանց։ Գոհանամ քեզանից տեր, ժողովուրդների մեջ։ Եվ սագմոս ասեմ քեզ ազգերի մեջ։ Որովհետև մեծ է քո ողորմությունը երկնքի վրա եւ քո ճշմարտությունը ինչեւ անպէրը։ Բարծացիր, ո՛վ Աստուած, երկնքի վրա եւ քո փառքը բոլոր երկրի վրա, որ քո սիրելիքն ազատվին, թող քո աչը փրկէ եւ պատասխան տուր ինձ։ Աստուած խոսեց իր ծրphանում՝ Ես կցնցամ Սիուխեմը կбаժանեմ եւ Սոքովթովիտը կչափեմ։ Իմն է գառըդ Եվ իմն եմ անասեն։ Եփրեմն իմ գլխի զորությունը, հուդան իմ գավազանն է։ Մովապն իմ լվանալու ամանն է։ Իմ կոշիկը մի վրա կգցեմ։ Փաշտացիների երկրի վրա կցնցամ։ Ո՞վ կտանի ինձ ամուր քաղաքը։ Ո՞վ կaraճնորթե ինձ ոչ մի չեդով մը։ Ո՞չ ապակեն դու ո՞վ աստված, որ դեն գցեցիր ինձ։ Եվ չես դուրս գալիս մեր զորքի հետ, ո՞վ աստված։ Տուր մեզ օկնություն նեղության մեջ։ Որովհետև մարտի փրկությունը փուչ է մենք Աստծով զորություն կգործենք եւ նա կող կտա մեր ցշնամիներին Սաղմոս 109-րդ Ով ինքն Փարքի Աստված լուրմիկ ենար որովհետև ամբարիշտի べるանը եւ նենգավորի べるանը բացվեցան ինձ վրա սուր լեզվով խոսում են ինձ դեմ եւ ատելության խոսքերով պատում են ինձ եւ զուրտեղը կրվում են ինձ դեմ Իմ սերի փոխարեն հակարակում են ինձ, բայց ես աղօթք եմ անում։ Եվ փոխանակ բարիի չար են հատուցանում ինձ։ Եվ իմ սերի փոխարեն ատելություն։ Մեկ ամբարիշտ իր նրա վրա։ Եվ Սատանան թող կանգնի նրա աչքուղմին։ Երբ որ նա դատվի, թող դատապարտված դուրս գա։ Եվ նրա աղօթքը մեղքի փոխվի։ Նրա ուրերը pakasին, եւ նրա աշտոն ուրիշ արնը։ Նրա ворթիկը որբլինեն։ Եվ նրակին նայրի լինի։ Եվ նրա ворթիկն աստանդական թափարեն եւ մուրան։ Եվ հաց ուզեն իրան ծaverակ բնակարանների միջից։ Փողտվողն առնեն նրա բոլոր ունեցածը։ Եվ օտարները հապշտակեն նրա վաստակը։ Մեկը չլինի, որ նրան գթություն ցույց տա։ Եվ մեկն էլ չվողորմեն նրա ворփերի վրա։ Նրա զավակները ստակեն։ Նրանց անունը ջնջվի երկրորդ ցերունդի մեջ։ Նրա հայրերի անորենությունը հիշվի ጢրոճ առաջին, եւ նրա մոր մեղքը չջնջվի։ Ամեն ժամանակ ጢրոճ առաջին լինի, եւ նա ջնջե երկրից է նրա հիշատակը։ Նրա համար որ չհիշեց ողորմություն անելը, այլ խեղճ եւ ախքատ եւ սրտով մաշված մարդին հላצאեց, որ սpan է։ Անեցք սիրեց, եւ նա կհասնե նրան, եւ ողորմություն չկամեցավ, եւ նա հերու կլինի նրանից։ Անեցքը հակավ ինչպես հանդերց։ Եվ նա ջրի պեսկամտն է նրա փորը, եւ ձեթիպես նրա ոսկորների մեջ։ Նրան այնպես լինի, ինչպես իր հակնելիս հանդերtsx, եւ ինչպես իր միշտ կապելիս կոտին։ Սա վարձ կլինի ծիրոճ կողմից իմ հակարակորտերին, եւ իմ անձի համար ճար խոսողներին։ Բայց դու, Տեր Եհովա, արա ինձ քո անունի համեմատ, որովհետեւ քո ողորմությունը բարի է։ Փրկիր ինձ, որովհետեւ ես խեղճ եմ եւ ահկած։ Եվ իմ սիրտը խոצված է իմ ներսումը։ Ես ոնց եմ գնում ինչպես երկարացած շուկ, վայր եմ ཐապվում ինչպես մարախ։ Իմ ցունկերը տկարացան ծոմից, եւ մարմինս մաշվեցա վիճ բարարությունիցը։ Ես նախտինք եղան նրանց առաջին, ինձ տեստում եւ շարժում են իրանց գլուխները։ Օկնինց դեր իմ աստված։ Փրկիր ինձ քո ողորմութեան պես, որ իմանան, որ սա քո ձեռքն է, որ դու Տերը տարիր այս Նրանք անիցում են, բայց դուռն իր։ Նրանք վեր են կենում ինձ դեմ ու կամա չեն, բայց քո цаրան ուրախ կլինի։ Թող ամոթ հակնեն իմ հակարողները, եւ իրանց ամոթը վերարկուի պես իրանց վրա առնեն։ Ես շատ գոհանամ տերիցն ինձերանովը, եւ շատերի մեջ օրտնեմ նրան, որովհետև նա կանգնում է աղքատի աչքողին, որ նրան փրկե նրանցից, որ դատապարտում են նրա անձը։ Սարգմոս 110։ Տերն ասաց իմ տիրոջը. «Իմ աչք կողմը նստիր, ինչև քո ճշնամիները քո ոտների կողքելիկ տնեմ։ Տերը սյունիցը կուարգեք, հոզորության գավազանը։ Տիրապետիր քո ճշնամիների մեջ։ քո ժողովուրդը զորության դොරը հոժար կամքով պատրաստ կլինի սրբության զարթանքով։ Արշալուսի արգանդիցը կեսամարքով անկունքացողիպես կլինին։ Տերը երթում արավ, եւ ի՞նչ զղճա։ Դոքահանայես Հավիտյան Մելքիเสդեկի արկինպես Տերը քո կո աճ կողմնը նա կճարթե թակավորներին իր բարկության օրոմը նա կդատե հեթանոսների մեջ կլեցնեմ երելներով գլուխը կճարթե շատ երկիրների մեջ գետիցը կխմե ճանապարումը սրա համար գլուխը կբարձրացնե Սաղմոս 111-րդ Ալելույա Տարիցա կգոհանան բոլոր սրտով ուղիղների ժողովքում ու ժողովրդի ժողով մեջ։ Մեծ են ծիրոջ գործերը։ Ցանկալի են այն ամենին, որ սիրում են նրանց։ Փառք եւ գեղեցկություն են նրա գործերը, եւ նրա արդարությունը մնում է հավիտյան։ Հիշատակ շինեց իր հաշկների համար։ Ողորմած եւ գթած է Տերը, կերակուր տվավ Իրանից վախեցողներին։ Նա հավիտյան հիշում է իր ուխտը։ Իր գործերի զորությունը ցույց տվավ իր ժողովրդին։ Հետանոցների ժառանգությունը նրանցն դալով։ Նրա ձերքի գործերը ճշմարտություն եւ վիրાવունք են։ Նրա բոլոր patվիրանքները հավատարիմ են։ Հաստատված են Հավիտյանս Հավիտենից։ եւ շինված են ճշմարտությունով եւ ողությունով։ Նա փրկություն ուղարկեց իր ժողովրդին։ Իր ուխտը պատվիրեց Հավիտյան։ Սուրբ եւ ահաւոր է նրա անունը։ Իմաստության սկիզբը տිරոչ երկյուղն է։ Բարի խոհմություն է ամենի համար, որ անում են նրան։ Նրա օրհնությունը մնում է հավիտյան։ Սաղմոս 112-րդ։ Ալելույա։ Իերանելի այն մարդը, որ ծերից վախենում է, եւ նրա patriarkներին շատ հավանում է։ Նրա զավակը զորավոր կլինի երկրի վրա։ Ուղիղների ցեղը կօրհնվի։ Աբրանք եւ հարստություն կլինի նրա տանը։ Եվ նրա արթարությունը կմնահավիտյան։ Խավարի մեջ լույս է ցակում ուղիղների համար, ողորմած, գթած եւ արթար է։ Երանի այն մարտին, որ ողորմած է եւ փոխ է տալիս, եւ իր բանը շինում է իրավունքով, որը ֆետեվնատեղիցը հավիտյան չի շարժվի։ Հավիտենական հաշտակի համար կլինի արթարը։ Չար խամբավից չի վախենա, նրա սիրտը պատրաստ է, որ տիրոջը հուսա։ Նրա սիրտը հաստատված է եւ չի վախենա ոչէ որ նայ իր նեղիչների վրա։ Նա փրեց եւ աղքատներին տվավ։ Նրա արթարությունը կմնա հավիտյան։ Նրա եղջուրը կբարձրանա ա փարքով։ Անբարիշտը կտեսնէ եւ կբարկանա։ Իրատամները կկրճտեցնէ եւ կհալվի։ Անբարիշտերի ցանկությունը կկորչի։ Սաղմոս 113-րդ։ Ալելույա։ Օշնեցեք ով ծիրոճ ցարաները։ Օշնեցեք ծիրոճանունը։ Ծիրոճանունն աօշնյալ լինի այսուհետև ինչեվ հավիտյան։ Արևելքից ինչեվ արև մուտքը օշնյալ լինի ծիրոճանունը։ Տերը բարձ է ամեն ազգերի վրա, եւ նրա փարքը երկնքի վրա։ Ո՞վ է մեծ Տերաստո նման, որ բնակված է բարձունքումը, որ խոնարվում է տեսնելու երկնքումն ու երկրումս յղածները, որ ախկատին փոշիիցը վեր եկածնում։ Եվ խեղճին բարձրացնում է աղփիցը, որ նստեցնում է իր իշխանների հետ, իր ժողովրդի իշխանների հետ, որ ամุลքինը բնակեցնում է տան մեջ, որ ворքցանց այր լինի ուրախ։ Ալելուիա։ Սաղմոս 114-րդ։ Երբ որ Իսրայելը Եգիպտոսից դուրս էր գալիս, Հակոբիտ ունախուժադու շողովրդի միջիցը։ Հուդան եղավ նրա սրբություն, Իսրայելը նրա իշխանություն։ Հորդանան եթ դարավ, սարերը խոयरीպես վերվեր խաղացին եւ բլուրները գառների պես։ Ինչ եղավ քեզ, ովծով, որ փախչում էիր, եւ ով Հորդանան, որ իտ է իր դառնում։ Դուք ով սարեր, խոयरीպես վերվեր խաղացիկ, ով բլուրներ գառների պես։ Տիրոչ երեսիցը սարսափիր, ով երկիր։ Հակոբի աստծո երեսիցը որ նա վըմը ջրերի լիճ է դարձնում եւ քարքարուտը ջրերի աղբյուր։ Սագմոս 115։ Ոչ թե մեզ Տեր, ոչ թե մեզ, այլ քո անունին փարգդուրքո ողորմության համար եւ քո ճշմարտության համար։ Ինչու՞ համար հեթանոսներն ասեն, թե ուր է նրանց աստվածը։ Բայց մեր աստվածը երկընքումն է։ Նա ամեն ինչ որ կամենում է, անում է։ Նրանց կուրքերն արծած ու ոսկի են։ Մարտի ձեռքի գործեր։ Բերան ունին եւ չեն խոսում։ Աչքեր ունին եւ չեն տեսնում։ Ականջներ ունին եւ չեն լսում։ Քիթ ունին եւ հոտ չեն արնում։ Ձեռքեր ունին եւ չեն շոշափում։ Ոտքեր ունին եւ չեն գնում։ Եւ իրանք կոկորթովը ձեն չեն հանում։ Նրանց շինողներն էլ նրանց նման են։ Եւ այն ամենքը, որ հույս են դնում նրանց վրա՝ ով Իսրայել, հուսա ጢրոճը։ Նրանց օկնությունը եւ վահաննա է։ Ով հարունիտուն ուսացեք տիրոջը նրանց օկնությունը եւ վահաննա է ով դերից վախեցողներ ուսացեք տիրոջը նրանց օկնությունը եւ վահաննա է ձերը հիշում եմես նա կոչն է նա կոչն է իսրայելի տունը նա կոչն է 아하רוնի տունը նա կոչն է ձերից վախեցողերին փոխրերին մեծերի հետ ձեր օշնություն կշտացնե ձեզ վրա ձեզ որա եւ ձեր որդ կանց վրա Ոշնյալ եկ դոկտորիցը, որ երկինքն ու երկիրը ստեղծեց։ Երկինքների երկինքը ծիտոճն է, եւ նա երկիրը մարդկանց 40-ին տվավ, ոչ թե մեռելները կորտնեն ծիտոճը, եւ ոչ է լրրության մեջիchnողները, բայց մենք պիտի աճենք ծիտոճը, այսուհետև ինչև հավիտյան։ Ալելույա։ Զարմոս 116-րդ։ Ես ուրախ եմ, որ Տերը լսեց իմ աղաչանքի ձայնին։ Որ նա իր կանջը խոնարեցրած դեպի ինձ։ Եվ ես իմ օրերը մը կանչեմ նրան։ Մահի լարերը պատեցին ինձ։ Եվ դժողքի վիշտերը գտան ինձ։ Նեղություն եւ տրտմություն գտա ես։ Բայց ես ծիրոչան ու նկանչեցի։ Տեր, փրկիր իմ անձը։ Ողորմած է Տերը եւ արثار։ Եվ մեր Աստվածը գթած է։ Տերը պահում է բարձամիտներին։ Ես խեղճ եղա եւ նա ապրեց ինձ։ Օվ իմ անձը։ Ես դարձիր դեպի քո հանգստությունը, որովհետև Տերը բարի արավ քեզ, որովհետև դու փրկեցիր իմ անձམ་ահից, իմ աճ կնարտածուքից եւ իմ ոգիների ցայտակությունից։ Ես մանկ կամ ጢրոջ առաջին կենթանաց երկրումա, ես հավատացի նրա համար խոսեցի, ես շատ չարչարտվեցա։ Ես ասացի իմ շփոթությունոմա, թե ամեն մարծուտը Ինչ հատուցանեմ տիրոջը նրա բոլոր բարության համար, որ ինձ արավ։ Փրկության բաժակը կառնեմ, եւ տիրոջ անունը կքանչեմ։ Իմ ուխտը տիրոջը կվճարեմ նրա բոլոր շողովրդի առաջին։ Պատվական է տիրոջ առաջին նրա սուրբերի մահը։ Օ՜, Տեր, ես քո цаրան եմ, ես քո цаրան եմ եւ քո աղախնի worth-ին։ Դու ինձ կապանքներն արցակեցիր։ Քեզ գողության պատարակ կմատուցանեմ։ Եվ ጢրոջ անունը կանչի։ Իմ ուխտը ጢրոջը կվճարեմ։ Նրա բոլոր շողովրդի առաջին։ ጢրոջ տան սրահներումը, քո միջումը Երուսաղեմ։ Ալելույա։ Սաղմոս 117-րդ։ Օշնեցեք ጢրոջը, ով ամենազգեր։ Գովեցեք նրան, ով ամեն ժողովուրդներ։ Որովհետև նրա ողորմությունը զորավոր է մեզ վրա։ Եվ ጢրոջ ճշմարտությունը հավիտյան է։ Ալելույա։ Սաղմոս 118-րդ։ Գոհացեք Տերիցը, որ բարի է, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Թող Իսրայելն ասէ, թե հավիտյան է նրա ողորմությունը։ Ահարոնի տունն ասէ, թե հավիտյան է նրա ողորմությունը։ Տերիցը վախեցողներն ասեն, թե հավիտյան է նրա ողորմությունը։ Նեղության միջից ծիրոջը կանչեցի։ Տերը լսեց ինձ եւ լայն արցակ տեղանեց։ Ձերն ինձ հետ է։ Ես չեմ վախենա։ Մարտին ինձ ինչ կանե։ Ձերն իմ օկնականերով ինձ հետ է։ Եվ ես իմ թշնամիների վրա կնայեմ։ Լավ է ጢրոջը հուսալ, քան թե մարդկանց ապավինել։ Լավ է ጢրոջը հուսալ, քան թե իշխաններին ապավինել։ Բոլոր հեթանոսները ճաշարեցին ինձ, բայց ես ጢրոճանուն ովը կճարթեմ նրանց։ Ամեն կողմով պատեցին ինձ, բայց ես ጢրոճանուն ովը կճարթեմ նրանց։ Պատեցին ինձ ինչպես մեղուն էր։ Հանգեցան ինչպես փուշերի գրակ, բայց ጢրոջ անունովը կճարթեմ նրանց։ Զարկելով զարկեցիր ինձ, որ վայր ընկնի, բայց տերն օկնեց ինձ։ Տերն իմ զորությունը եւ սաղմոսն է։ Նա եղավ ինձ համար փրկություն։ Ցնցության եւ փրկության զայն կա արթարների բնակարաններում։ Տիրոջ աչ հզորություն է գործում։ Տիրոջ աչը բարձ է։ Տիրոջ աչ հզորություն է գործում։ Ես չեմ մեռնի, գափրի, եւ ጢրոջ գործերը կփակեմ։ Խրատելով խրատեց ինձ տերը, բայց ماինչը մտնեց ինձ։ Բացեք ինձ համար արթարության դռները, որ նրանց մեջ մտնեմ եւ տերիցը գոհանամ։ Այս դուրը ጢրոջն է։ Արթարները կմտնեն սրանով։ Գոհանում եմ քեզանից, որ ինձ լսեցիր եւ ինձ համարփրություն եղար։ Այն քարը, որ շինողներն անարգեցին, Նա Եղավ անկյունի գլուխ։ Տերից նիղավ այս բանը, եւ զարմանալի է մեր աչկերի առաջին։ Զայնորն է որ Տերն արավ։ Թող ցնցանք եւ ուրախ լինենք սրանով։ Օ՜հ Տեր, փրկիր։ Օ՜հ Տեր, հաջողիր։ Ոչնիալ ենա որ գալիս է տիրոջանունովը։ Օշնում ենք ձեզ տիրոջ տանիցը։ Եհովան է Աստված, եւ լույս է երևացնում մեզ։ Մատաղները կապեցեք ճվաններով, ինչեւ սեղանի եղջյուրները։ Դու ես իմ աստվածը, եւ ես գոհանում եմ քեզանից։ Ո՞վ իմ աստված։ Ես բարձր կանեմ քեզ։ Գոհացեք Տերիցը, ո՞ր բարի է, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Սարգմոս 119-րդ։ Երանելի են ճանապարով ան մեղները, որ գնում են տiroջորեն խոմա։ Իրանը լի է նրա վկայությունները պահողները, որ բոլոր şartով խնդրում են նրան, որովհետև նրանք անօրենություն չեն գործում, այլ գնում են նրա ճանապարներովը։ Դու պատվիրացիր ինտ պահել քո պատվիրանկները։ Իրանի թե ին ճանապարները հաջողվեին, որ պահեմ քո պատվիրանկները։ А паչե мамаչի, երբ որ քո բոլոր հրամաններին մտիկ կտամ։ Ես կգոհանամ քեզանից ծրտի ուղությունով, երբ որ քո արդարության իրավունքները կսովորեմ kohramannere qpahem mi thogirin dzispar yeritasar ninchov istag kan e is janapara kho khoski pes skushanalov im bolor sirtov khntretsi kes thogmi tar vor kho patviranknerits molorvi im sirtum ataktsri kho khoskhera vor chemegan chem kes dem ortne als duter sovoretsu inz kohramannere im shortunknerov patvum em kho berani bolor iravunknere Կովկայությունների ճանապարհը ուրախանում եմ ինչպես ամեն երփարստությունով քո պատվիրանքների վրա կմտածեմ եւ քո ճանապարին մտիկ կդամ քո հրամաններով կուրախանամ եւ քո խոսքը չեմ մորանա բարի արակո ցարային որ ապրիմ եւ քո խոսքը պահեմ բացարայ իմ աճկերը որ քո օրենքի հրաշքները տեսնեմ ես պանդուխտ եմ երկրիս վրա մի թագց ներին ցանից քո պատվիրանքները Իմանձը մաշված է ամեն ժամանակ ցանկանալով քո իրավունքներին։ Դուսաստեց իրանից ված ամբարտեվաններին, որ քո պատվիրանքներիցը մոլորվեցան։ Նախատինքը եւ անարգանքը վեր առին ձանից, որ քո վկայությունները պահում Իշխաններ է։ Իշխաններն էլ նստում են ինձ դեմ խոսում, քո ցարանքը հարամանների վրա է մտածում։ Իրավի, որ քո վկայություներն իմ ուրախությունն են եւ իմ խորթականները։ Իմանձը կապավ հողի հետ։ Ապրեցու ինձ քո խոսքի պես։ Ես իմ ճանապարները падում եմ, եւ դու լսում ես ինձ։ Սովորեցու ինձ քո հրամանները։ Պատվիրանքների ճանապարը ինձ իմացու։ Եվ ես կմտածեմ քո սքանչելիքների վրա։ Իմանձը հալվեցավ տրդմությունից։ Հաստատիր ինձ քո խոսքին պես։ Ստուցան ճանապարը հերացու ինձ անից։ Եվ քո օրենքը շնորհիր ինձ։ Ես չեշ մարտության ճանապարհ ընտրեցի։ Քո իրավունքներն իմ առաջին դրի։ Քո վկայություններին մտեցա Տեր, ամոթ մի ան իրենց։ Քո պատվիրանքների ճանապարհովը կվազեմ, որ դու ինձ սիրտը լայնացիր։ Տեր, ծույցտորինս կողը դարմաների ճանապարհը, որ ոչինչ վերջը պահեմ նրան։ Իմ աստուն արա ինձ, որ քո օրենքը պահեմ եւ նրան կատարեմ Արաchnortir inz kho patvirankneri shovigheruma vor nran ts havanetsir khonaretsui im sirtd depikov koytsyunnera yev voch te depiagahutuna yed dartsvi machkera vor unayn ban chatesnen bats apretsui inz kho janaparneruma hastadir kho khosk'a kho tsarayi hamar vor khezanits vakhenuma yed dartsui inzanits im nakhat ink'a vor nranits vakhets'a որովհետև ո՞վ իրավունքները բարի էն։ Հա ցանկանում եմ ո՞վ պատվիրանքներին։ Քո արդարությունովը ապրեցու ինց, վրァ, կո կո Ա, պայusc, ինձ։ Տեր, թող քո ողորմությունը գա ինձ վրա եւ քո փրկությունը քո խոսքին պես։ Ապայես կպատասխանեմ ինձ խոսքով նախատողներին, որովհետև քո խոսքին եմ հուսացած։ եւ քո ճշմարտության խոսքը ամենևին մի հerrացնիր ինձ երանիցը։ որովհետև քո իրավունքին եմ հուսացած։ Աբակորենքը կը կը պահեմ ամեն ժամանակ, հավիտյանս հավիտենից։ Եւ լայնարցակ կը գնամ, որովհետեւ ո՞ կը պատվիրանքները խնդրեցի։ Եւ ո՞ վկայությունների համար կը խոսեմ թակավորների առաջին, եւ չե մամաճի։ Եւ ո՞ պատվիրանքներով կը ուրախանամ, որ նրանց սիրում եմ, եւ իմ ձերքը կը բարձացնեմ դեպի ո՞ պատվիրանքները, որ սիրում եմ, եւ ո՞ հրամանների վրա կը մտածեմ։ Իշիր քո ցարեի վրա եղած խոսքը Որինչ նրան հուսալ տویر։ Իմ նեղությունում նայն է իմ مخիթարությունը, որ քո խոսքն ապրեցնում է ինձ։ Համբարձավաններն ինձ վրա շատ ծաղրենանում, բայց ես քո օրենքիցը չեմ ծռվում։ Տեր, հիշում եմ քո իրավունքները հավիտենից եւ مخիթարվում եմ։ Բարկություն բռնեց ինձ անվարիշների մասին, որ քո օրենքը թողում են։ Քո հրամաններն ինձ համար երկ են իմ բանտղծության տам մեջ։ Տեր, Գիշերը հիշում եմ կանոնը եւ պահում եմ քորենքը։ Այս եղավ ինձ, որ քո հարամանները պահեմ։ Իմ բաժինը դու ես տեր։ Ես ասացի, թե քո խոսքերը պահեմ։ Աղաչում եմ քո առաջին բոլոր սրտով, ողորմիր ինձ քո խոսքի պես։ Ես մտածում եմ քո ճանապարհների վրա եւ իմ ոդները դարձնում եմ քո վկայություններին։ Շտապում եմ եւ չեմ ուշանում, որ քո պատվիրանքները պահեմ։ Անվարիչների ճվանները պատեցին ինձ։ Ես քոręնքը չեմ մորանում։ Քեզգիշերին վեր եմ կենում, որ քեզանից գոհանամ, քո արդար իրավունքների համար։ Ես ընկեր եմ այն ամենի, որ վախենում են քեզանից, եւ քո պատվիրանքները բահում են։ Տեր, երկիրը <li>նակ քո ողորմությունով, քո հրամանները սովորեցրու ինձ։ Բարի արիշ Տեր, քո ցարային, քո խոսքի պես։ Բարի իմաստություն եւ դիտություն սովորեցրու ինձ։ Որով հետև հավատում եմ քո պատվիրանկներին։ Դեռ որ խոնարված չէի սխալվում էի, բայց հիմա քո խոսքը պահում եմ։ Բարի ես դու եւ բարի անող։ Սովորեցու ինձ քո հրամանները։ Ամբարտավանները սուտ են հնարում ինձ վրա։ Ես ցոլուր սրտով կպահեմ քո պատվիրանկները։ Նրանց երթը паратը ինչպես ճարփ։ Ես սուրախանում եմ քո օրենքովը։ Լավ է ինձ համար որ խոնարվեցա։ Որ քո հրամանները սովորի։ Բարի է ինձ համար քո べるանի օրենքը, ավելի քան թե հազարավոր ոսկի եւ արծաթ։ Քո зерքերը շինեցին ինձ եւ հաստատեցին ինձ։ Իմաստուն արա ինձ, որ քո պատվիրանքները սովորի։ Քեզանից փախեցողները կտեսնեն ինձ եւ ուրախ կլինեն, որովհետեւ քո խոսքերին հուսացա։ Գիտեմ, Տեր, որ քո դատաստանները արդարությունով են եւ իրավունքով խոնարեցրին ինձ։ Թող քո ողորմությունն է լինի ինձ مخիթարելու համար։ Քո цаրային տված խոսքի դես։ Թող քո բարեգթություն ինձ վրա գա, որ ապրեմ, որովհետև քո ընկնդն է իմ ուրախությունը։ Ամբարտավանները թող ամոթ լինին, որովհետև զուր անիրավություն գործեցին ինձ վրա։ Բայց ես քո patվիրանքների վրա եմ մտածում։ Թող ինձ մոթ դեռնան քեզանից վախեցողները եւ քո վկայությունները ճանաչողները։ Թող իմ սիրտն անմեղ լինի քահրամանների մեջ, որpesիչ համաչը։ Իմ անձը մաշվեցավ քո բրկությանս սпасելով, բայց ես քո խոսքին հուսացա։ Իմ աչքերը մաշվեցան քո խոսքին ցանկանալով։ Ես ասում եմ, երբ կմխիթարես ինձ, որովհետև ես ծխի մեջ կախված դekiպես ճեղա, բայց քո հրամանները չեմ մոռանում։ Քանի են քո ծառայի օրերը, երբ դատաստան կանես իմ հալածողներին։ Անբարտավանները horror փորեցին ինձ համար, որ քո օրենքի պես չեն։ Քո բոլոր պատվիրանկները ճշմարիտ են։ Զուռ են հալածում ինձ, հոգնին ինձ։ Քիչեր մնացել, որ ինձ կորցնեին երկրի մեջ։ Ես քո պատվիրանկները չեմ թողում։ Քո ողորմութեամբ ապրեցու ինձ։ Եվ ես քո բերանի վկայությունները կպահեմ։ Օfter, Kochuska հավիցյան հաստատ է երկնքում։ Քո շմարտությունը մնում է ազգից ոչ ավask։ ազգ. Դու երկիրը հաստատեցիր եր, եւ նա կենում է։ Քորամաների պես կենում են այսօր, որովհետեւ ամեն քո ցարաներն են։ Եթե քո օրենք դիմուրախությունը չլիներ, ես վաղուց կորած կլինեի իմ խեղճությունումը։ Հավիցյան չեմ մռանակո պատվիրանքները, որովհետեւ նրանցով ապրեցիր ինձ։ Կողնեմ ես, ֆրկիր ինձ, որովհետեւ քո պատվիրանքները խնդրում եմ։ Անբարիշները սпасում են ինձ, որ կործնեն ինձ։ Եվ ես քո վկայությունները միտքս եմ վերում։ Ամեն կատարյալ բանի վերջը դես է։ Քո պատվիրանքը շատ լայն արྩակ է։ Որքան եմ սիրում քോręնքը, ամենուր նա էի մտածում ունքը։ Քո պատվիրանքներն ինձ իմաստուն են անում իմ թշնամիներիցը, որովհետև նրանք հավիճանիմս են։ Ավելի իմաստուն եղա քան թե իմ ամեն վարժապետները։ Որովհետև քո վկայություններն են իմ մտածմունքը։ Ավելի խելացի եղա քան թե ծերերը, որովհետև քո պատվիրանքները ողում եմ։ Իմեն չրջանապարից ին word-ները իetem քաշում, որ քո խոսքը պահեմ։ Քո իրավունքիցը չեմ հեռանում, որովհետև դու սովորեցնում ես ինձ։ Որքան քաղցր է քո խոսքն իմ քիմքին։ Մեղրիցն է ավելի է ին べるանին։ Քո պատվիրանքներով ես հիմաստուն իղա սրահ համար ատում եմ ստության ամեն ճանապարը քո խոսքի ճորագեին votes-ների համար եւ լույս իմ ճանապարի համար ես երթուมารի եւ կկատարեմ թե քո արդարության իրավունքը կը պահեմ ես շատ խոնարհվեցա Տեր ապրեցու ինձ քո խոսքի պես իմ べるանի կամավոր զոհերն ընդունի Տեր եւ քո իրավունքները սովորեցու ինձ իմ անձն ամեն ժամանակ զերքումս է Եվ քորենքը չեմ մորանում։ Անբարիշները որոգած ծրին ինձ համար, բայց ես քո պատվիրանքներից չեմ մոլորվում։ Ես քո վկայությունները ժառանգեցի ոչ միինչև Հավիցյան, որովհետև նրանք իմ սրտի ցնծությունն են։ Ես խոնարեցի իմ սիրտը, որ քո հրամաններն անեմ Հավիցյան, ոչ մի՛ վերջը։ Ես երկմիտներին ատում եմ, բայց քորենքը սիրեցի։ Հովանես եւ պահապանս դու ես։ Ես քո խոսքին հուսացի։ Հերուկացեք ինձ ինձանից ով չարեր։ Որի ես պահեմ իմաստոպաթվիրանքները։ Պահպանիր ինձ քո խոսքին պես, որ ապրի եւ ամոթմի անիր ինձ իմ հույսի համար։ Օգնիր ինձ եւ ես կապրեմ։ Եվ ամեն ժամանակ հրամաններից մտիկ կդամ։ Դու անարգում ես այն ամենին, որ հրամաններից է ծերանում են, որովհետեւ նրանցն ընդունս սուտ է։ Դու կղկղանք ես համարում երկրի բոլոր ամբարիշներին։ Սորա համարի է սիրում եմ քո վկայությունները։ Մարմինը ծողում է քո հիծը եւ քո դատաստաններից է վախենում է։ Ես իրավունք եւ արդարություն եմ անում մի մատներից իմ նեղացնողների ձեռքը։ Երաշխավորի ծառայից որ բարի լինի նրան, որ ամբարտավանները չնեղացնեն ինձ։ Աճկերս մաշվեցան քո փրկությանը եւ քո արդարության խոսքին սпасելով։ քո ծառայի հետ արա քո ողորմության տես։ Եվ քո հրամանները սովորեցու ինձ։ Ես քո ցարան եմ։ Իմաստուն արա ինձ, որ քո վկայությունները ճանաչեմ։ Ժամանակ է. է որ ternan է այս, որովհետև նրանք քո ուրենքը խափանեցին։ Սրան համար է սիրում եմ քո պատվիրանքները ոսկուից եւ ազնի ոսկուից ավելի։ Սրան համար բոլոր պատվիրանքները բոլորովին ուղիղ բահում են։ Ստուցան ամեն ճանապարնատում է։ Քո վկայությունները զարմանալի են։ Ձրա համար իմ անձը պահում է նրանց։ Խոսքերիդ հայտնությունը լույս է տալիս եւ իմաստուն է անում parzamitներին։ Իմ բերանը բաց եմ անում եւ շունչ արնում, որովհետեւ քո պատվիրանկներին ցանկանում եմ։ Նայիր ինձ վրա եւ ողորմիր ինձ, ինչպես որ դու սովորես անելու քո անուն ու сиլողներին։ Իմ գնացքը հաստատ իր քո խոսքի մեջ եւ անօրենություն չտիրե ինձ վրա։ Փրկիր ինձ մարդկանց բռնությունից։ Եվ ես կփահեմ քո պատվիրանքները։ Երեսցոտ լուսավորի քո цаրայի վրա եւ սովորեցու ինձ քո հրամանները։ Ջրերի առուներ են վայր գալիս հիմաճկերիցը, որովհետեւ քո օręնքը չեմ ողում։ Դու արդար ես, տեր, եւ քո դատաստաններն ուղիղ են։ Քո ողակայությունների արդարությունը պատվիրեցիր, եւ նրանք շատ ճշմարիտ են։ Նախանձս ինձ մաշեց, որովհետեւ թշնամիքս մորանում են քո խոսքը։ Քո խոսքը շատ մակրված է եւ քոց առան սիրում է նրան Ես ցած եւ անարգված եմ բայց չեմ մոռանում քո պատվիրանքները Քո արդարությունը հավիտենական արդարություն է եւ քո rę ճշմարիտ նեղություն եւ ցավ գտավ ինձ քո պատվիրանքներն իմ ուրախությունն են քո վկայությունների արդարությունը հավիտյան է իմաստուն արա ինձ եւ կապրեմ Բոլոր սրտով կանչում եմ Լսիր ինձ տեր, որ հրամաններդ պահեմ։ Դեպի քեզ եմ կանչում։ Փրկիր ինձ։ Եվ քո վկայությունները կպահեմ։ Կանող գալիս է մարշալուսին եւ աղաղակում։ Ես քո խոսքին հուսացի։ Գիշերվա պահերից նա առաջ են զարթում իմ աչկերը, որ խոսքիդ վրա մտածեմ։ Իմ ձայնին լսիր քո ողորմությամբ տեր, քո իրավունքի պես ապրեցու ինձ։ Անորենության հետևողները մտեցին։ Նրանք քօրենքիցը հեռացան։ Տեր, դու մտիկ ես, եւ քո բոլոր պատվիրանքները ճշմարտություն են։ Առաջուց իմացա քո վկայություններիցը, որ դու հաստատեցիր նրանց հավիտյան։ Տես իմ խեղճությունը եւ փրկիր ինձ, որովհետեւ քօրենքը չեմ մորանում։ Ինձ իրավունք ա եւ ազատիր ինձ։ քո խոսքի պես ապրեցու ինձ։ Փրկությունը հերրու է ամբարիչներիցը։ Որով հետև քո հրամանները չեմ խնդրում։ Տեր, քո բարեգթությունը շատ է, քո իրավունքին պես ապրեցրու ինձ։ Շատ են ինձ հալածող ներողացողները։ Քո օրենքիցը դուրս չեմ գալիս։ Ես տեսնում եմ abstambացներին և զզվում եմ նրա համար, որ խոսքը չեմ ողանում։ Տես որ քո պատվիրանքները սիրում եմ։ Տեր, քո ողորմчан պես ապրեցրու ինձ։ քո խոսքի սկիզբը ճշմարտություն է։ Եվ քո արդարության բոլոր իրավունքները հավիտեան։ Իշխանները զուրտեղը հալացում են ինձ, բայց իմ սիրտը վախենում է քո խոսքերիցը։ Ես ծնծում եմ քո խոսքովը, ինչպես մեկ շատ ավար գտնող։ Ստույցն նա տում է եւ գարշելի համարում, բայց քո ոռենքը սիրում եմ։ Օրը 7 անգամ ողոստնում եմ քեզ քո արդարության իրավունքների համար։ Շատ խաղաղություն կա քո ոռենքի սիրողների համար եւ գայթակղություն չկա նրանց համար։ Տեր, դե, ես քո փրկությանն եմ սпасում եւ պատվիրանքներդ կատարում։ Իմ անձը պահում ե քո ոգայությունները եւ ես շատ սիրում ե դրանց։ Ես պահում ե քո պատվիրանքներով ոգայությունները, որովհետեւ բոլոր ճանապարդներս քո առաջին են։ Տեր, թող իմ առագը գմտնակ քո առաջին։ քո խոսքի պես իմաստուն արա ինձ։ Թող իմ առաճանքը մտնենք քո առաջը։ քո խոսքի պես փրկիր ինձ։ Իմ շրթունքները օրնություն են բխում, որ հրամանները ցովորեցնես ինձ։ Թող իմ լեզուն խոսի քո խոսքի համար, որովհետև քո բոլոր պատվիրանքներն արդարություն են։ Թող ձերքդ ինձ օկնական լինի, որովհետև ես ընտրում եմ քո պատվիրանքները։ Տեր, ես ցանկանում եմ քո փրկությանը, և քո ողրենքն է իմ ուրախությունը։ Թող իմ անձն ապրի, և քեզ օրհնէ, և քո իրավունքներն օկտեն ինձ։ Ես մոլորվեցա ինչպես կորած ոչխար, մանեկ քո ցարային, որովհետև քո պատվիրանքները ես չմոռացա։ Սառմոս 120-րդ։ Իմ նեղությունը մտepiտերը կանչեցի եւ նա լսեց ինձ։ Տեր, ֆրկիր իմ անձ սուտ շրթունկներիցը, նենգավոր լեзвиցը։ Ինչ կտակես եւ էլ ինչ կավելացնես ով նենգավոր լեզու։ Զորավոր Մարտին է Տերս սուրեն գիհիների կայծերով սրված վայ ինչոր պանդուխտ եմ մեսեկի մեջ ես բնակվում եմ կեդարի վրաններում շատ երկարացավ իմանձի համար նրանց այդ բնակվել որատում են խաղողությունը ես խաղողցան մարդ եմ բայց երբ որ խոսում եմ նրանք քրիվ են անում սաղմոս 121-րդ ես բարձրացում եմ իմ աչկերե դեպի սարերը Որտեղից կգայ իմ օկնությունը իմ օկնությունը տերիցն է որ երկինքն ու երկիրը սարավ նա քո ոդքին սահել չի տա քո պահպանը չի քնի ահա իսرائیլի պահպանը չին ընջի եւ չի քնանա Տերը քո պահպանն է Տերը քեզ հովանի է քո աճ ձեռքի վրա ցերեկը արեգակը չի זարկի քեզ ոչ լուսինագիշերը Տերը կպահպանե քեզ ամեն ճարից նա կպահպանեք հոանձը տերը կպահպանեք հո դուրս գալն ու մտնելը այսուհետև մինչև հավիթյան ծառ մուս 122-րդ ես ուրախ եղա երբ որ ասացին ինձ թե տիրոջ տունը գնանք մեր ոտները կկանգնեն քո դռներում ով ierosաղ է ierosաղը մշինված է ինչպես քաղաք որ ինքն իրան հետ միավորված է որ այնտեղ վեր են գնում ցեղերը Տիրոջ ցեղերը Իսրայելի վկայությամբ, որ Տիրոջ անունից է գոհանան, որովհետև այնտեղ են դրված Դատաստանիա <th>որները, Դավիթի տանաթորները։ Խաղաղություն խնդրեց է Երուսաղեմի համար։ Թող հաջողվեն քես սիրողները։ Թող խաղաղություն լինի քո պարիսպներումը, հաջողություն քո պալատներումը։ Իմ եղբայրների եւ իմ angkերների համար ասում եմ ես, խաղաղություն լինի քեզանու մեր տեր աստոտան համար բարի եմ ուզում քեզ ծաղმოს 123-րդ դեպի քեզ եմ բարձացնում իմ աչկերը ով երկնքում է բնակող ահա ինչպես ծառաների աչկերը իրਾਂց տերերի ձեռքին են նայում ինչպես որ աղախնի աչկերն իշտիկ նոճ ձեռքին այնպես էլ մեր աչկերը մեր տեր աստծուն ինչքե որ ողորմեմ ես ողորմիր ես տեր ողորմիր ես որ շատ լծվեց անկանարգանքով շատ լծվածը մեր անձ գորոզներին ախտինքովը եւ ամբարտավանների անարգանքովը սաղմոս 124-րդ եթե Տերը մեզ հետ չլիներ թողածե Իսրայելը եթե Տերը մեզ հետ չլիներ մարդիկ մեզ վրա վերկենալիս ապա կենթանի կենթանի կূলքտային մեզ նրանց բարգուցու մեզ վրա բորբոքվելիս ապա ջուրերը կթաղեին մեզ Հերը՝ ը մեរ անձերի վրա անցք կենար։ Ապա գորոշ ջուրերն անցք կենային մեរ անձերի վրա։ Օշնյա լինի Տերը, որ մեզ ոչ չտվավ նրանց ատամներին։ Մեր անձին կինչպես ծիտ, ը ծան ворսորների որ ворогайթիցը։ որոգայդ Ворогайթը փշրվելცაւ եւ մենք ծանք։ Մեր օկնությունը տիրոջանունովն է, որ արավ երկինքն ու երկիրըս։ Սաղմոս 125-րդ Տերօջը հուսացողներս իոն Սարիպեսեն, որ չէ շարժվում, եւ կենում է Հավիթյան։ Երուսաղեմի 4 կողմովս արեր կան։ Այնտես էլ Տերնի ժողովրդի 4 կողմովն է, այսուհետև մինչեւ Հավիթյան, որովհետեւ ամբարիշների գավազանը չի մնա արթարների վիճակի վրա, որ արթարներն իրան зерքերը չձկեն դե պիանորենություն։ Տեր, բարի արա նրանց։ Որ բարի են եւ իրան սիրտերովն ուղի։ Բայց դepi իրանց ծուրջ ճանապարհը ծրվողներին տերը կտանի նրանց հետ, որ անօրենություն են գործում։ Խաղություն լինի իսرائیլի վրա։ Սաղմոս 126-րդ։ Երբ Տերը Սիոնի գերությունը դարձնэ, երաց տեսնողների պես կլինենք։ Այն ժամանակ մեր բերանը կլեց ծիծաղով, եւ մեր լեզուն ցնծությունով։ Այն ժամանակ կասեն հեթանոստերի մեջ. Տերը մեծ բաներ արավ նրանց վրա։ Տերը մեծ բաներ արավ մեզ վրա, եւ մենք ուրախացանք։ Օ՜վ Տեր, դարձում երգություն, ինչպես առունները հրաֆի երկրումը։ Արտասուկով ցանողները ծնծությունով կհանձեն։ Այն, ով գնում է եւ լաց լինում ցանելու սել մտանելով, գալով կը ցնծությունով, իր ծորենի խորձերը վերելով։ Սաղմոս 127-րդ։ Եթե Տերը չշինེད་ տունա, զուր են աշխատում նրա շինողները։ Եթե տերը չպահպանէ քաղաքը, զուր է անքուն լինում պահապանը։ Զուր է ձes համար կանուխ վերկենալը, ուշ հังգստանալը։ Դուք որ հացացավով եկուտու։ Ինչու որ նայր սիրելին քուն է տալիս։ Ահա ворթիկը տිරոջ ժառանգությունն են, եւ որովայնի պատուղը նրա վարձքը։ Ինչպես որ ներերը զորեղ մարտի ձերքումը, այնպես են յերիտասարդ ворթիկը։ Երանի այն մարտին, որ իր կապարճը նրանց ով լծրեց։ Նրանք չեն ամաչի, երբ որ թշնամիների հետ կխոսեն դրա մեջ։ Սարգմոս 128-րդ։ Երանի այն ամենին, որ տերիծը վախենում են եւ նրա ճանապարհերում ագնում։ Ձերքի աշխատանքը իհարկե կուտես։ Երանի քես եւ բանըտ լավ է քես համար։ Կինդ փդղաբեր worthi pəs է կոտան ներսերումը։ Worthikը տնկված իթենիների պես կո սեղանի 4 կողմով ա։ Ահա հինս այսպես է օրհնվում այն մարդը, որ վախենում է Տերիցը։ Տերը կոչնեք է Սիոնիցը, եւ Երուսաղեմի բարությունը կտեսնես ողքյանքի բոլոր օրերումը, եւ քովորտքած ворթիկը կտեսնես։ Խաղություն լինի Իսրայելի վրա։ Սաղմոս 129-րդ։ Շատ անգամ նեղացին ինձ ի mանկությունիցը, թողասե Իսրայելը։ Շատ անգամ նեղացին ինձ ի mանկությունիցը։ Բայց չհաղթեցին ինձ։ Էրկողները ինքնիքունքի վրա հերկեցին եւ իրանց ակոստները երկա արարին։ Տերն արթար է։ Նա ամբարիշների շվանները կտորեց։ Ամոթ պիտի լինին եւ իդ դեռնանանյամենքը վորատում են Սիոնը։ Կտորի խոտիպես պիտի լինին, որ դեռ չաընձած շորանում է։ Որ նրանից չելեցնում հնձողնի зерքը եւ ոչ խորցկաողնի գիրկը։ եւ անցողներն էլ չեն ասում։ Տիրոջ օրհնությունը ձեզ վրա։ Օրտում ենք ձեզ Տիրոջ անունով։ Սաղմոս 130-րդ։ Օ՜վտեր, խորտեղերից դեպի քեզ եմ կանչում։ Օ՜վտեր, լսիր իմ ձայնին։ Թողականջներդ մտիկ անեն իմ աղոտքի ձայնին։ Տեր, եթե դու անորենությունները համարես, ով կգնա տեր, որովհետև քեզ մոտ է թողությունը, որ քեզանից փոխենան։ Ես սпасում եմ տիրոջը։ Իմ անձը սпасում է։ Եվ ես նրա խոսքին եմ հուսացած։ Իմ անձը սпасում է տիրոջը ավելի քան թե առավոտվա спаսողները, առավոտվա спаսողները։ Իսրայելը թո խուսա տիրոջը, որովհետև տիրոջ մոտ կա ողորմություն, և նրա մոտ կա շատ փրկություն, և նա կփրկի իսրայելին նրա ամեն անորոգություններից։ Սաղմոս 131-րդ Տեր, իմ սիրտը չի գොරոզանում, եւ իմ աչքերը չեն բարձրանում։ Եվ ես չեմ գնում մեծամեծ բաների մեջ, եւ ոչ այն բաների մեջ, որ ինձանից բարձր են։ Իրավի իմ անձը հանդարտացրի եւ հանգստացրի իր մորկաթից կտրվածիպես։ Իմ անձը կաթից կտրվածի նման է։ Իսրայելը տիրոջը կհուսա, այսուհետև ոչ մի չեփ հավիտյան։ Սաղմոս 132-րդ Տեր, դե հիշիր Դավիթին եւ նրա բոլոր ներողությունները, որ երթվավ ጢրոճը եւ ուխտ դրաւ Հակոբի զորավորին, թե տանը սարքիտակը չեմ մտնի, եւ իմ գցած անկողնի վրա չեմ ելնի, թե աճկերից քուն չեմ տա եւ ոչ իմ արտեւանունքերին ննջել։ Մինչեւ որտեղ գտնեմ ጢրոճ համար եւ բնակարան Հակոբի զորավորի համար։ Ահա լսացինք նրա համար Եփրատայում գտանք նրան անտարի դաշտումը թող մտնենք նրա բնակարանները երկրպագենք նրա պատվանդանին վեր կած տեր դեպի քո հանգստությունը դու եւ քո զորության տապանակը քո քահանաները թող արթարություն հักնեն եւ քո սուրբերը ծնցան քո цаրա Դավիթի համար մի դարձներ քո ցալի երեսը տերը ճշմարտությունով երթում արավ Դավիթին նայեդ չի դառնա նրանից Թե քո որով այնի պատղիցը կնստեցնեմ քո աթոռի վրա։ Եթե քո որթիկն իմ ուխտն ու վկայությունը պահեն, որ կսովորեցնեմ նրանց, ապա նրանց որթիկը Հավիտյանը ծավիտենից կնստեն քո աթոռի վրա, որովհետև Տերը Սիոնին ընտրեց։ Հավանեց նրան Իրան բնակարան շինելու համար։ Այս է Հավիտյան իմ հանգիստը, այստեղ կբնակվեմ, որովհետև սրան հավանեցի։ Նրա կերակուրն օրնելով կործնեմ։ Եվ նրա աղքատները կը կշտացնեմ հացով։ Եվ նրա քահանաներին փրկություն կը հացնեմ։ Եվ նրա սուրբերը ցնցալով կը ցնցան։ Այնտեղ Դավիթի համար եղջուր կը բուսցնեմ։ Եվ ճրակ կը պատրաստեմ Իմոցիալի համար։ Նրա թշնամիներին ամոթ կը հացնեմ, բայց նրա վրա նրա պսակը կը ծաղկի։ Սաղմոս 133-րդ տես դե ինչքան բարի եւ ինչքան ցանկալի է որ եղբայրք իրար հետ մեկտեղ բնակվեն այն ազնիվ յուղիպես է գլխի վրա որ ཐապվում է մորուքի այսինքն ահարոնի մորուքի վրա եւ իճնում է միջով նրա հանդերtsների ծայրը հերմոնի շաղիպես է որ վայրը գալիս է գալի իոնի սարերի վրա որովհետեւ տերն այնտեղ պատրաստեց օխնություն եւ կյանք ինչով հավիտյան Սաղմոց 134-րդ Աղե օրհնեցեք ծիրոջը, ով ծիրոջ բոլոր ցարաները, ով ծիրոջ տանը կանգնում է 기շերները։ Ձեր ձերկերը բարձրացրեք դեպի սրբությունը և օրհնեցեք ծիրոջը։ Տերը օշնակես յունիցը, նա, որ երկինքն ու երկիրը սարավ։ Սաղմոց 135-րդ Ալելույա։ Օրհնեցեք ծիրոջանունը։ Օշնեցեք ով ծիրոջ ծառաները, որ կանգնում եք ծիրոջ տանը, մեր Աստծո տան սրահներումը։ Օշնեցեք ծիրոջը, որովհետև Տերը բարի է։ Սաղմոս ասացեք նրա անունին, որովհետև քաղցր է։ Որովհետև Տերը Հակոբին ընտրեց իրան համար, եւ Իսրայելին իր ժառանգության համար, որովհետև ես իմացա, որ Տերը մեծ է, եւ մեր Տերն ավելի մեծ է, քան ամեն Աստվածները։ Տերն իր բոլոր կամեցածնանում է երկնքում ու երկրում աս։ Ծովերումը եւ ամեն խորտեղերումը որ նա ամպերը բարձրացնում է երկրի ծայրիցը։ Կայծակներն անձրև է շինում։ Քամին հանում է իր stemaranներիցը, որ Իգիպտոսի անդրանիկները սpanեց մարտիցը Միջեվանասունները, որ նշաններ եւ հրաշքներ ուղարկեց քո մեջը ով Եգիպտոս, 파라վոնի եւ նրա բոլոր цаրաների վրա, որ շատ ազգեր զարկեց եւ զորեղ թակաւորներ սpanեց։ Ամորհացիների Սեհոն թակաւորին ବାସାନୀ ովք ଠାକାବୋରୀନ୍ եւ քանանացիների բոլոր ଠակավորությունները եւ նրանց երկիրը տվավ շողրանկություն շառանգություն ဣսرائیլ ժողովրդի համար Տեր քո անունը ոչ հավիտյան է Տեր քո հիշատակը ազգից ոչ ազգ որովհետեւ Տերնի ժողովրդին կդատէ եւ իշ ցարաներին կփողորմէ հեթանոցների կուրքերը արծատ եւ ոսկի են մարդկանց ցերքի գործեր Բերան ունին եւ չեն խոսում աչքեր ունին եւ չեն տեսնում ականջներ ունին եւ չեն լսում եւ բնավ շունչ չկա նրանց <body> նրանց նման են նրանց շինողները եւ բոլորդ նրանց հոսացողները ով իսրայելի տունը օշնեցեք տիրոջը ով է հարունի տունը օշնեցեք տիրոջը ով ղեվի տունը օշնեցեք տիրոջը ով տերից вачаցողներ օշնեցեք տիրոջը Օշնալին իտերացիոնի միջիցը՝ նա որ բնակված է Երուսաղեմումը։ Ալելույա։ Սաղմոս 136-րդ։ Գոհացեք Տերիցը, որ բարի է, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Գոհացեք Աստվացների Աստվիցը, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Գոհացեք Տերերի Տերիցը, որ հավիտյան է նրա ողորմությունը որ նա է մինակ մեծամեծ հրաշքներ անում որ հավիցյան է նրա ողորմությունը որ երկինքն հարավի մաստությունով որ հավիցյան է նրա ողորմությունը որ երկիրը ջրերի վրա տարածեց որ հավիցյան է նրա ողորմությունը որ араխ մեծամեծ լուսավորներ որ հավիցյան է նրա ողորմությունը արեգակը որ ցերեկի վրա իշխի որ հավիցյան է նրա ողորմությունը լուսինն ոստղերը որ գիշերի վրա իշխեն որ հավիցյան է նրա ողորմությունը որ իգիպտոսին զարկեց նրա արքին եկներովը որ հավիցյան է նրա ողորմությունը եւ իսրայելին հանեց նրանց միջիցը որ հավիցյան է նրա ողորմությունը զորեղ зерկով եւ երկար մեքնած բազուկով որ հավիցյան է նրա ողորմությունը կարմիր ծովը երկու բաժին հարավ որ հավիցյան է նրա ողորմությունը եւ իսրայելին անցկացրեց նրա միջովը Որ Հավիտյանը նրա ողորմությունն է եւ Փարավոնին եւ Նրաձորքին կարմիր ծովի մեջ թափեց որ Հավիտյանը նրա ողորմությունն է եւ իշխողը վրդին Անապատիմիչովը տարավ որ Հավիտյանը նրա ողորմությունն է որ մեծամեծ ཐակavorներ զարկեց որ Հավիտյանը նրա ողորմությունն է եւ զորեղ ཐակavorներ սփանեց որ Հավիտյանը նրա ողորմությունն է ամուրացիների Սեհոն ཐակavorին որ Հավիտյանը նրա ողորմությունն է Եվ Բասանի ովք քո ঠাকুরին, որ Հավիտյան է նրա ողորմությունը։ Եվ նրանց երկիրը ժառանգություն տվավ, որ Հավիտյան է նրա ողորմությունը։ Ժառանգություն իր Իսրայել ցարայի համար, որ Հավիտյան է նրա ողորմությունը։ Որ մեր խոնարհությունում է հիշեց մեզ, որ Հավիտյան է նրա ողորմությունը։ Եվ փրկեց մեզ մեր թշնամիներիցը, որ Հավիտյան է նրա ողորմությունը։ Որ հաց է տալիս ամեն մարդնի որ հավիտյան է նրա ողորմությունը։ Գոհացեք երկնքի Աստվանից, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Սաղմոս 137-րդ։ Բաբելոնի գետերի մոտ այնտեղ նստում էինք եւ լաց դինում Սիոնը հիշելիս։ Նրա միջի ուրիներիցս կախ էինք դալիս մեր քնարները, որովհետեւ մեզ գերի անողները մեզանից օրներգության խոսք էին պահանջում այնտեղը։ Եվ մեզ գերի տանողները ուրախություն Տեսիոնի երկրից է երկեցեք ես համար։ Տիրոջ օրհնությունը ինչպես երկեն կոտար երկրումա։ Եթե քես մորանամ Երուսաղեմ, իմաց ձերքը մොරածված լինի։ Իմ լեզուն թող քիմքիս կբջի, եթե քես չհիշեմ։ Եթե Երուսաղեմն իմ ուրախութունիցը վերջ դասը։ Հիշի՛ր դեր, իդով մի word կանցա Երուսաղեմի օրումա, որ ասում էին. Քանդեցեք, քանդեցեք ոչ մինչև նրա հիմունքը։ Ով բաբիլոնի աղջիկ Օվքանդված։ Երանի նրան, որ քո հաճույքումը գտա։ Այն հաճույքումը, որ հաճույրի մեջ։ Երանի նրան, որ քո երախերքը կառնէ եւ քարերին կզարկե։ Սաղմոս 138-րդ։ Կգոհանամ քեզանից ողորմ սրտովս։ Աստվածների առաջին քե սաղմոս կասեմ։ Երկրպագություն կանեմ քո Սուրբ Տաճարի առաջին եւ կգոհանամ քո անունից քո ողորմության համար։ Եվ քո ճշմարտության համար որ բոլոր անունիցդ բարձր մեծացիր քո խոսքը այն օրը որ կանչեցի քեզ պատասխանեցիր ինձ դու ինձ զորությունով ուժովացնում ես իմ անձումը Տեր երկրի բոլոր <th>ակավորները կգոհան քեզանից որ քո բերանի խոսքերը լսեցին եւ ጢրոջ ճանապարներում աւտնություն կասեն թե ጢրոջ փարքը մեծ է որովհետեւ Տերը բարձր եւ տեսնում է, է ցածը Եվ նա հերբանց ճանաչում է բարձրամտին Եթե նեղության մեջ գնան կապրես ես ինձ իմ թշնամիների բարկության վրա քո зерքը կը մեկնես եւ քո աչակը քփքե ինձ ձերը կը կատարե ինձ տեղ Տեր քո ողորմությունը հավիտյան է քո ձերքի գործերը երեսից ըտ մի ձգիր Սաղմոս 139-րդ Տեր դու քննում ես ինձ եւ ճանաչում ես ինձ Դու գիտես իմ նստիլն ու վերքենալը։ Հերվանդ իմանում ես իմ մտածումները։ Իմ գնալն ու ապարկելը քննում ես։ Իվին բոլոր ճանապարները գիտես։ Որովհետև դեռ բնավ խոսք չկա իմ լեզվի վրա։ Ահա, ով դեր դու ամենը գիտում ես։ Իմ յետևիցնի վառաճիցը պատում ես ինձ։ Եվ քո зерքը դրել ես ինձ վրա։ Այս դիտությունը ինձ համար շատ զարմանալի է, բարձր է։ Ինչեմ կարողացնել նրան։ Որ գնամ քո հոգիցը եւ քո երեսից նուր փախճեմ եթե վերանամ երկինքը դու այնտեղ ես եւ եթե դժող կփոթածվի ահա դու այնտեղ ես եթե արշալուսի թվերն առնեմ եւ ծովի վերջից այrerումը բնակվե այնտեղ էլ քո ձերք կը առաջնորդ թէ ինձ եւ քո աչը կը բահե ինձ եւ եթե ասեմ թող խավարն ինձ ծածկե այն ժամանակ գիշերն է լույս կլինի իմ շուրջը մութն էլ քեզ համար խավար չէ Գիշերն էլ ցերեկիպես լույսը, խավարն է լույսիպես է քեզ համար, որովհետև դու ստեղծեցիր իմ երիկամունքները եւ ծածկեցիր ինձ իմ մոր որովայնոմը։ Գոհանում եմ քեզանից, որ ահա որ եւ զարմանալի կերպով ստեղծուած ես։ Զարմանալի են քո գործերը եւ իմ անձը լավ հասկացել է։ Իմ ոսկորները ծածակվեցան քեզանից, երբ որ ես ստեղծվեցա ծածուկ տեղը։ Եվ երկրի խորություներում աճարտարությունը ով կազմվեցա։ Քոչկերը տեսան իմ կերպարանքը՝ դեռ անպատրաստ։ Եվ քո գրքումը գրված էին այն բոլոր օրերը, որ լինելու էին, երբ որ նրանցից մեկը դեռ չկար։ Քանի պատվական են ինձ մարգո խորուրդները, ո՛վ Աստված։ Քանի մեծ է նրանց թիվը։ Եթե համարեմ նրանց, ահազիցը շատ են։ Զարթնեցի եւ դերքես հետ եմ։ Երանիք համարիչներն սփանես, ո՛վ Աստված։ Եվ դուք, ո՛վ Արյունահեղմարտիկ, հերացեք ինձանից։ Նրանք քեզ հակարակ են խոսում նængությունով, և քո ճշնամիքը սուտ երթում են անում։ Ես չեմ ատում քեզ ատողներին, ո՛վ Տեր, և քեզ դեմ ապստամբողներից չեմ զս្զվում։ Կատարյալ ատելություն ո՛վ ատում են նրանց։ Նրանք ինձ ճշտամի են դարrel։ Փորձիր ինձ, ո՛վ Աստված, և ճանաչիր իմ սիրտը քննիր ինձ եւ ճանաչիր իմ մտածմունքները եւ տես թե որ ճարճանապարում լինեմ եւ առաջնորդիր ինձ դեպի հավիտենական ճանապարհը սագմոս 140-րդ տեր ապրեցու ինձ չար մարտիցը պահիր ինձ բռնավոր մարտիցը որ չար բաները մտածում սրտով եւ ամեն օր քրիվներ են հարուսանում իրանց լեզուները սրում են ոցի նման Իշոցի թույն կա նրանց շրթունքների տակ։ Տեր, vahir ինձ ամbarեշտի ձեռքիցը։ Pahir ինձ բռնավոր մարդկանցից, որ հնարում են իմ ոդքերը սահեցնելու համար։ Ամբարտավանները ինձ համար որոգայտ եւ ճվաններ targetContext-րին։ Որոգայտ լարեցին իմ ճանապարումը։ Var mer դրին ինձ համար։ Ես ասացի տիրոջը՝ դու ես իմ ոստվածը։ Տեր, լսիր իմ աղաչանքների ձայնին։ Օվ Եհովա Տեր, Իմ փրկության զորությունը դու Հովանի ես իմ գլխին կրվի օրումը Տեր մի տարամբրշտին նրա ցանկությունը մի հաջողեցնի նրա չարխոր ուրտը նրանք կբարձրանան ինձ pašարողների գլուխը իրան շարթունքների վաստակը պիտի ծածկե թողայրող աճուխներ ընկնեն նրանց վրա թողնա կրակը գցե նրանց խորհորերը որ բնավ չկանն են չարախոս մարտը չի հաստատվի երկրի վրա Չարիքը կը որսա բրնավոր մարտին, ինչէ որ կօգտանվի։ Գիտեմ որ Տերը դատաստան կանի խեղճի համար, եւ իրավունք աղքատի համար։ Իրավի որ արթարները կը գոհանան քանոնիցը, եւ ուղիղները կը բնակվին քո երեսի առաջին։ Ծաղმოს 141-րդ։ Տեր, ես կանչում եմ դեպի քեզ, շուտ ара դեպի ինձ։ Աքանջ դրիմ զայնին, ես դեպի քեզ կանչելիս Իմ առոտ կարթորն ցունելի լինի ինչպես խոնք քո առաջին իմ зерքերի բարձրանալա իրիկվա պատարակիպես դեր պահպան դիրին بەرանին իմ շրթունքների դուրը պահպանիր սիրտս մի դարձնիր ճարբանի վրա որ ճարությունով vad գործ չգործեմ անորենություն անողների հետ եւ նրանց ախորժալի կերակրիցը չշտեմ արթարը թող խրատե ինձ նա խաղցություն է եւ թող հանդիմանե ինձ նա գլխիյուղ է իմ գլուխը չի մերжий որովհետև իմ աղօթքը լինում է նրանց ճարագործությունների ժամանակին էլ նրանց դատավորները քարերի վրան կան եւ նրանք իմ խոսքերը կլսեն որ կհացրեն ինչպես որ վառնօրդն ու ակոշճեղ խողացանում է հողի մեջ այնպես ծրված են մեր ոսկորները գերեզմանի বেরանումը բայց Տեր Եհովա իմ աչքերը դեպի քեզ են նայում ես քեզ եմ հուսացած Իմանձը երەسից մի ձկիր։ Պահիր ինձ այն որոգայթից, որ лярեցին ինձ համար։ Եվ ճարագորսների վարմիցը։ Անբարիշները իրանց ցանցերի մեջ պիտի ընկնեն, ինչդեռ ես բոլորովին անց կգենամ։ Սառմոս 142-րդ։ Իմ ձայնով դեպիտերն եմ աղացում։ Իմ ձայնով աթիրոշն եմ աղացում։ Իմ հարաչանքը ཐապում եմ նրա առաջին։ Իմ ներացյունը պատմում եմ նրա առաջին։ Երբ որ հոգիս մաշվում է ինձանոм, դու ճանաչում ես այս ժամանակի իմ գնացքը։ Այն ճանապարհը, որ գնում եմ, որոգա էt լարեցին ինձ համար։ Նայիր աչքողին եւ տես, մեկը չկա, որ ինձ ճանաչի։ Ապաստանը կորավ ինձանից։ Մեկը չկա, որ իմ անձի համար հոգսանե։ Տեր, դեպի քեզ եմ առաջակում եւ ասում. դու ես իմ հույսը։ Իմ բաժինը կենթանաց երկրումա։ Նա իշտ է իմ աղաղակը, որ շատ խեղճը։ Փրկիր ինձ իմ հալացիչներիցը, որ ինձանից զորավոր են։ Իմ անձը հանիր բանդիցը, որ գոհանամ քո անունիցը։ Արթարները կը պատեն ինձ, երբ որ ինձ բարություն անես։ Սաղմոս 143-րդ։ Օվտեր, լսիր իմ աղոտքը, ականջ դիր իմ աղաչանքին։ Պատասխանիր ինձ քոչաշ մարդությունովը եւ քո արդարությունովը եւ դատաստանի մի մտնիր քո ցարայի հետ, որովհետեւ ոչ մեկ կենթանի չի արթարանակ քո առաջին, որովհետեւ ճշտամին հալացում է իմ անձը։ Նա կյանք has վայրը գցում գետինը եւ ինձ նստեցնում է խավարի մեջ, ինչպես որ առաջուց մեռածները։ եւ իմ հոգին մաշված է ինձանոм, իմ սիրտն ավերված է ինձանոм։ Ես հիշում եմ առաջի օրերը, Մտածում եմ քո բոլոր գործերի վրա։ Խորհում եմ քո зерքերի գործքի վրա։ Զзерքերս տարածում եմ դեպի քեզ։ Իմ անձը քո երկրի պես цаրավ է քեզ։ Շուտ արалаս իր ինձ տեր։ Հոգիս մաշվում է երեսըդ մի ծածկirin ձանից, որ գերեզմանի մեջի չնողներ ինչը նմանի։ Առավոտը լսել դուր ինձ քո ողորմությունը, որ քեզ եմ հուսացել։ Ինչ ցույց դور այն ճանապարհը, որ պիտի գնամ նրանում որովհետև դեպի քեզ եմ բարձրացնում իմ անձը Տեր փրկիր ինձ իմ ծշտամիներից ես քեզ եմ ապավինել սովորեցրու ինձ կատարել քո կամքը որովհետև դու ես իմ աստվածը քո բարի հոգին թող առաջնորդ թե ինձ դեպի ուղիղ երկիր Տեր քո անունի համար ապրեցու ինձ քո արդարության համար հանիր իմ անձը նեղությունից եւ քո ողորմությունովը սատկեցրու ինձ ծշտամիներին Եվ կործսու իմ անձի բոլոր նեղիչներին որովհետև ես քո цаրանը Սաղմոս 144-րդ Օշնյալ է Տերը իմ վեմը որ սովորեցնում է իմ ձերքերը կրիվանելու եւ իմ mắtները պատերազմելու ովին ողորմություն եւ ապավեն իմ օքնական եւ փրկիչ իմ պահապան որին ես հուսացած եմ որ հնազանդեցնում է իմ ժողովուրդն իմ ձեռքիդ Տեր, ինչ է մարթը, որ նրան ճանաչես։ Եվ մարթի ворքին, որ ուշտենəs նրան։ Մարթը նման է ունայնության, նրա օրերը անցնող շուքի պես են։ Տեր, խոնարեցու երկինքդ եւի չիր։ Մոտեցիր սարերին եւ նրանք կծխեն։ Փայլատակիր փայլատակով եւ ծրվիր նրանց։ Ուղարկիր ներդերդ եւ շփոթեցու նրանց։ Ձերքդ մեկնիր բարձիցը եւ ազատիր ինձ։ Եվ փրկեր ինձ շատ ջուրերիցը, օտար ወрдքան ծերքիցը, որ նրանց վերանը ունայն բան է խոսում, եւ նրանց աչա աչ ստուցանաչ է։ Օվաստված, նորօշնություն կերքեմ քեզ, տասնագյատ ავიղով սաղմոս կասեմ քեզ, որ փրկություն է տալիս ཐակաւորներին, եւ իր Դավիթ ցարային փրկում է Չարսուրիցը։ Ազատիր ինձ, եւ փրկիր ինձ օտար ወрдքան ծերքիցը, որ նրանց վերանը ունայն բան է խոսում։ Եվ նրանց աչ հաստատության աչը, որ մեր ворթիկը մեծանան տղայությունից ինչպես նորատունկ ծառեր, եւ մեր աղջիկներն ինչպես սանկյունիսյուներ, պալատների ձևով քանդակված, որ մեր շտեմարանները լիքը լինին եւ զանազան կերակուր բխեն։ Մեր ոչխարները հազարներ ու 10 հազարներ լինին մեր արտերումը, որ մեր yezերը բարձ լինին եւ ախտ ու կորուս չլինի, եւ ոչ աղաղակ մեր հարապարակներումը։ Երանի այն ժողովրդին, որ նրավիճակը այսպես է։ Երանի այն ժողովրդին, որ նրա աստվածը Եհովան է։ Սաղմոս 145-րդ։ Բարձր կանեմ քեզ, ով իմ աստված, ով Թագավոր։ Եվ կօրծնեմ քո անունը հավիտյանս հավիտենից։ Ամեն օր կօծնեմ քեզ, եւ քո անունը կգովեմ հավիտյանս հավիտենից։ Մեծ է Տերը եւ շատ ողջնեալ։ Եվ իբնը ռամեցուցանը ճապճկա ազգ ազգիկը գովեք հողորձերը եւ կպատմեն քո զորությունները քո փառավոր մեծության գեղեցկության վրա եւ քո հրաշալի գործերի վրա կմտածեմ քո ահաւոր զորության մասին կխոսեմ եւ ես քո մեծությունը կպատմեմ քո շատ քաղցրության հիշատակը կհրատարակեմ եւ ծնցությունով կպատմեմ քո մեծությունը ողորմած եւ գթած է տերը Ես կայնամիտ եմ բազում ողորմ։ Բարի եթերը ամենի համար, եւ ները ողորմությունը իր բոլոր գործերի վրա է։ Տեր, ո՞ կո բոլոր գործերը պիտի գոհանան քեզանից։ Եվ ո՞ կո սուրբերը պիտի օրտնեն քեզ։ Քո ցակավությունն ի՞նքը պիտի խոսին, եւ քո զորությունները պիտի պատմեն, որ իմացնեն մարդկանց worthinerին նրա զորությունները, եւ նրա ցակավությունն ի՞նքը մեծությունն է։ Քո ཐակავորությունը ամենահավետ ཐակავորություն է եւ քո իշխանությունը միշտ ազգից ինչվասք մի Տերը հաստատում է անկածներին եւ կողնեցում է ամեն կրացածներին Ամենի աչքերը քեզ են սпасում եւ դու դալիս ես նրանց կերակուրը իր ան ժամանակին դու բացես անում քո ձերքը եւ կշտացնում ես ամեն կենսանին հաճությունով Տերն արթար է իր բոլոր ճանապարներում է, եւ ողորմած իր բոլոր գործերում Տերը մոտիկ է բոլոր դեպի իրան կանչողներին այն ամենին, որ կանչում են նրան ճշմարտությունով։ Իրանից փախեցողների կամք հանում ենա եւ նրանց աղաղակին լսում եւ նրանց փրկում է։ Տերը պահում է բոլոր իրան սիրողներին, բայց բոլոր անբարիշներին կկործնէ։ Իմ بەرանը ծիրոճռնությունը կխոսի եւ ամեն ուրմի նրա սուրբանոնա կործնէ հավիտյանս հավիտենից։ Սաղմոս 146-րդ Ալելույա Օշնի Տիրոջը ով Իմանձը Տիրոջը կոչնեմ ես Իմ կյանքումը Իմ աստծուն սաղմոս կասեմ քանի որ կամ Մի հուսակ իշխաններին մարտի worth-ին որի մոտ փրկություն չկա Նրա հոգին դուրս կգա նա դապի իշողը կդառնա Նույն օրը կկործեն նրա խորույթները Երանի նրան որի օկնականը Հակոբի աստվածն է Որնրա հույսն է Եհովա ծွန် որա է, որ ստեղծեց երկինքն ու երկիրը, ծովն ու նրանց մեջ ամեն եղածը, որ հավատարմություն է փահում հավիտյան, որ իրավունք է անում զրկվածներին եւ ած տալիս սովածներին, Տերը արցակում է կապվածներին, Տերը բանում է ուիրերի աչքերը, Տերը կանգնեցնում է անկածներին, Տերը սիրում է արթարներին, Տերը փահում է պանդուխտներին նա ընթանում է որփերին եւ որփեվարիներին բայց ամբարիշների ճանապարած առացրեցնում է Տերը ք تھا۔ հավիցյան քո աստվածը օվսիոն ազգի ցած հալելույա սաղմոս 147-րդ օշնացեք ծիրոճը որովհետեւ բարի է մեր աստուն սաղմոս ասել որովհետեւ քաղցր եւ գեղեցիկ է օշնաբանությունը Տերը շինում է Երուսաղեմը Եվ ժողովում է իսրայելի ծrvածներին։ Նա բժշկում է սարտով կտրվածներին եւ փաթաթում նրանց խոցերը։ Նա համարում է աստղերի ធីվը եւ կանչում նրանց ամենաանուններովը։ Մեծ է մեր Տերը եւ շատ զորավոր։ Նրա իմաստությանը չափ չկա։ Տերը հաստատում է խեղճերին, բայց խոնարեցնում է ամբարիշներին ինչև հողը։ Երկեցեք ծիրոճ գողությունով։ Մեր աստուն սաղմոս երգեց է քնարով։ Որ ծածկում է երկինքը ամպերով։ Անձև է պատրաստում երկրիս համար եւ սարերին խոտ է բուսցնել դալիս։ Որ նանասուններին նա դալիս է իրਾਂս գերակուրը ագրավի ձախերին, որ կանչում են իրան։ Նա հաճություն ցունի Ձիան Զորոյանը, զորեղ մարտի սրունքներին չի հավանում։ Տերը հավանում է իրանից վախեցողներին, որ իշ ողորմության են հուսացած։ Օ վիրուսը ղավ, գովի ծիրոջը, օշտնի քո աստուն, օվ սիոն, որով հետեւն ապնդացնում է քո դերներինի գերը, եւ օշտում է քո ворդքանցը քեզանում։ Նա խաղություն է տալիս քո զահմաններին եւ կշտացնում է քեզ парат ծորենով։ Նա ଉարկում է իր խոսքը երկրի մեջ եւ նրա խոսքը վազում է շուտ-շուտ։ Նա բուրտիպես ձյուն է տալիս եւ եղեմնացանոն փոշի մոխրիպես։ Նա իս առուց նուղարկում է կտորների պես։ Նրա ցրտի առաջինով կգենա։ Նա ուղարկում է իր խոսքը եւ հալում նրանց։ Իր քամին փչել է դալիս եւ ջուրեր են վազում։ Նա պատվում է իր խոսքը Հակոբին։ Իր հravannern ու իրավունքներն Իսրայելին։ Ոչ մեկ ազգի այսպես չարավ։ Եւ նրանք չեն ճանաչում նրա դատաստանները։ Ալելույա։ Սաղմոս 148-րդ Ալելույա Օրհնեցեք ծիրոջ երկնքիցը Օրհնեցեք նրան բարձունքումը Օրհնեցեք նրան ով նրա ամեն հրեշտակներ Օրհնեցեք նրան ով բոլոր զորքեր Օրհնեցեք նրան ով արեգակն լուսին Օրհնեցեք նրան ով ամեն լուսավորաստղեր Օրհնեցեք նրան ով երկնից երկինք եւ ջուրեր որ երկնքի վրա եք Թող Տիրոջ անունը ողortնեն, որովհետև նա հրամայեց եւ նրանք ստեղծվեցան։ եւ նրանց կանգնեցրեց ոչ միշտ Հավիդիանս Հավիտենից։ Կանոն դրաւ, voirs չի խապանվի։ Օրսնեցեք Տիրոջը երկրիցս, ով վիշապներ եւ ամենանդունդներ։ Գրակ եւ կարկուտ, ձուն եւ ծուխ եւ մրգիկ քամի, որ նրա խոսքը կատարումեք։ Սարեր եւ ամենբլուրներ։ Ոտք RAB-ը ծառեր եւ ամեն մայրի ծառեր, կենթանիներ եւ ամեն անասուններ, սովացողներ եւ թևավոր թռչուններ, երկրի ཐակավորներ եւ ամեն ազգեր, իշխաններ եւ երկրի ամեն դատավորներ, յելիտասարներ եւ աղջիկներ, ծերեր տղաներով միաթեղ, օշնեն տիրոջանունը, որովհետեւ միայն նրա անունը բարձ է, նրա pharm-ը երկնքից եւ երկրից վեր է։ Եվ նա բարձրացրեց իր ժողովրդի յեղջյուրը։ Իրա մեծ սրբերի իսرائیլի որդկանց իր մտի ժողովրդի օրհնությունը։ Ալելույա։ Զագմոս 149-րդ։ Տիրոջն որ երկ, երկ երկեցեք։ Նրա օրհնությունը սրբերի ժողովքումա։ Թող իսرائیլն ուրախ լինի այս եղծեղովը։ Սիոնի որթի կծնցան իր անց թակավորովը։ Թող նրա անունը օրտեն ծնծությունով։ Տմբուկով ու քնարով սաղմոս ասեն նրան, որովհետև Տերը հավանում է ժողովրդին։ Խեղճերին փառավորում է փրկությունով։ Թող ծուրփերն ուրախանան <th>թարկով։ Ցնցան իրանց անկողնումը։ Աստոգովա ցանկը նրանց վերանում է լինի, եւ Երքսայրի սուր նրանց ձերքումը։ Որ վրեժխնդրություն անեն հեթանոստերի մեջ, եւ պատիժ ազգերի մեջ, որ նրանց <th>թակավորներին կապեն շղթաներով։ Եվ նրանց իշխաններին երկաթի ոտնակապերով որ նրանց վրակատար են գրված դատաստանը այս փառքը նրա ամեն սրբերին ալելուիա Զարմոս 150-րդ ալելուիա օշնեցեք աստծուն նրա սրբարանումը օշնեցեք նրան նրա զորության հաստատությունումը օշնեցեք նրան նրա զորա որ գործերի համար Օշնեցեք նրան նրա մեծ փառավորության ամեմած։ Օշնեցեք նրան շեփորի ձայնով։ Օշնեցեք նրան տավիղով եւ քնարով։ Օշնեցեք նրան թմբուկով եւ բարով։ Օշնեցեք նրան թելավոր նավագարաններով եւ սրինգով։ Օշնեցեք նրան զայնաвор ցնցղաներով։ Օշնեցեք նրան մեծաձայն ցնցղաներով։ Ամեն շունչ ունեցողը թող օշնե ծիրոջը։ Ալելույա։